Armenian International Medical Fund had a patient that we implanted, and she's in Artsakh. And the Red Cross brought the person, the family, to Yerevan so we can do the process or switch on. So I witness, if they say they will do something, that they'll do it. So I'm confident that in the next week, not more than a few days, if not Monday or Tuesday, early this week, that the medications that are ordered and sitting in the warehouse, and we have all that proof that it's there, it's going to get to Artsakh. Right. And so this is a question for Dr. Garni Barkhoudayan. Yesterday, we hosted the gala event benefiting for the same cause, humanitarian aid for the people of Artsakh, and we raised a significant amount of money, which is going to go specifically to purchasing medication, vital resources, nutritional resources. How much was raised last night, and what is the goal today with this telethon? Yes, we really rallied very well with our Armenian American Medical Society members and friends. We recognized two really key medical heroes that have done great work in Armenian and Artsakh, Dr. Armand Dorian and Dr. George Melikian, who had inspirational words. And thanks to our membership, thanks to our efforts with our gala organization, our gala team, as well as thanks to the inspirational words from our amazing doctors, we raised over $100,000 just last night. And really, that really should be the impetus to raise multiple factors more today, because we really need to have a large cache of medical supplies, medical medications and equipment that we can be able to help send to Artsakh and to our brothers and sisters there. So we think that's a great place to start. And hopefully that'll inspire people who are watching today to really dig deep and understand what they can give and help us achieve our goals today. And we will be hearing from Dr. Viken Sepilyan, who is on the executive board of the Armenian American Medical Society, and he is with your organization as well. He said last night the ask and the goal is to raise $240,000, which is exactly $2 for every single citizen in Artsakh, 120,000 men, women, and children. Do you think it's possible to do that today? And what is your message to people watching at home? Why should they care about this cause? There are so many worthy organizations out there that are constantly asking people to donate their time and their resources. We are asking the same thing today, but what separates this mission from the other ones? Well, I would just take a step back, and many people ask, there's so many different aspects with regards to how we can help the people in Artsakh. Of course, there's political levels, there's military support, there's other types of humanitarian support. Why are we focused on medications? Why are we focused on medical supplies? Well, the reason is to be able to protect and to be able to survive in that area that's landlocked, that's blockaded in Artsakh. We really need to make sure our people there, the 120,000 Artsakh Armenians who are there, are healthy. We want to make sure they stay healthy to be able to continue to do their struggles that they've been doing for countless centuries and countless recent years during these difficult times. So their health is really absolutely critical, which is why we're aiming to do this. Whatever we raise is really buying them time. So if we raise $25,000, it'll buy them a little bit of time. If we raise $100,000, it'll buy them more time. We don't know exactly what that number is, but we do know that the bigger, the more that we can raise, the longer that the Armenian Artsakhs will be able to have access to the critical, important medications and supplies they need to sustain life. Things that we take for granted here in the United States or other parts of the world, but there they have limited access to. I have a question. Are we only sending medical supplies, or are we also sending medical professionals who will be able to treat people that need emergency assistance or be able to train doctors in the region with how to assess some of these medical emergencies that are most dire right now? So right now, the goal is really to try to raise supplies. They actually have great doctors and great medical professionals, nurses, and other professionals in Artsakh willing and ready to work. They have the capabilities, they have the means, they have the expertise, but they don't have the means. They need the supplies and medication to be able to conduct basic health care. We actually are working closely with the Armenian and Artsakh physicians
both when we're there in person as well as when we are doing our online courses, online education. So there's always a discourse back and forth, how we can troubleshoot things, what are the priorities, what are the needs, how to triage situations. So we're able to do that from afar. But with the discussions we've had with the ministers of health is this is a critical need. The critical need really is to get the supplies there, and then the professionals there who are well trained, who are educated, will be able to take care of the Armenian population. So if I can And add also, absolutely. From Garni's point, it's not only the immediate need of medications, equipment, supplies we're looking, it's also looking ahead and having the supply there to prevent things, putting the people in crises. So it's very important that, of course, we are meeting the needs of the immediate needs. But again, we have to look forward 6 months to a year and have the essential medications, if it be hypertensive, diabetes, or antibiotics, have it there on the ground in Artsakh so that we're not last minute trying to get stuff to Artsakh so they can be self-sustained as long as they can until we can provide additional help. I appreciate you saying that because it is about providing, thinking long term, looking at the next 6 months, looking at the next year. Now, another thing I wanted to ask about nutritional supplies as well, because people in Artsakh, because of the blockade over the last 4 months, and if you look at what they've endured over the last 2 years, they have not had the luxury to have the most nutritional food, to have access to vitamins and things like that. Little children that are not getting the basic nutrition that they need. How are we providing that for them in terms of nutrition, not just medication? Yes, that's part of the ask. The part of the ask is nutritional supplements, both for infants, for children, even for adults, whether it's actual nutritional supplements or vitamins or other means. That's part of the bigger picture here, and that's a necessary part of the healthcare that we're trying to deliver there in Artsakh. Absolutely. Medications, yes, very important, but the basic need of the people is nutrition, food. And our information is that they are getting food somehow, that sometimes the farmers, they are slaughtering their whatever cattle they have, and they're giving to their neighbors and helping each other. But the emphasis, because we are a healthcare professional organization, we are putting right now priority on medications and immediate needs that must be there in the hospitals and clinics. They must be there because as Dr. Barkhadurian said, we take granted. We just go to the pharmacy, pick up our medications. These people can't do that. Right. And if there's no medications available for them to go and get their daily medication, how can they maintain their health? And you and I know if you miss one day of blood pressure medication, doesn't work that way. Right. You've got to take it every day. You have to maintain it so that you can bring your blood pressure down and sustain it there, keep it there. Otherwise, you haven't done any good. So we are very cognizant the urgency. However, we wanted to make sure that all the steps from A to Z, which means collecting the donations, everybody participating, getting the medications that Ministry of Health of Artsakh sees as a priority, and going to work, getting that stuff, and getting it transported to Artsakh. Thinking about, absolutely. Because it's the same line of thought. So obviously we had our gala fundraiser last night, and we have our telethon today, which we hope to really raise a tremendous amount of funds. But as an act of good faith and really as a proof of concept of this mechanism that AMIC has helped arrange with our various organizations, the AAMS has already donated a small amount to help prove that we can actually work through this mechanism. So the medications are purchased, they're in a warehouse. We were told by the Minister of Health that it will be shipped over within a couple of days to Stepanaker, to the hospitals and clinics there. So this process is already happening, and I'm happy to see that it's actually something that we can show and demonstrate to everybody out there that it's really a sustainable and ethical process. And just some of the things that we take for granted, I think of my own personal experience. Last night, my 3-year-old son
has an ear infection. He was complaining about very bad ear pain. And very easily I gave him Tylenol and it brought the fever down, it brought the pain down. But then I think of a mother in Artsakh who does not have access to basic medication like pain reliever and fever reducing medication. For a 3-year-old child, it is horrific to have to go through that. It's And devastating our for hearts a are with mom, the people of yes. Artsakh who have been going through this for the last few months, the frustration, the fear, the anxiety, the uncertainty, and the least we can do as people living in the diaspora. We have access to all these basic essentials that we every day take for granted. They don't have. So just think about that. A mother in Artsakh does not have a simple fever-reducing medication to give to her young child, something I have, which is why we are all now here, to lend our time, to lend our attention and our resources to this very worthy cause. So just think about what that means to you and what your help will mean for the people in Artsakh. Absolutely. I couldn't agree. Things that we take for granted, you can go in the middle of the night to a Walgreens or CVS and there's hundreds and thousands of drug options there. And yet this is what's lacking in Artsakh. And this is what we, through Armenian American Medical Society, our membership, through the AMIC organizations, through AIM Fund, and so many other countless groups and people who are working so hard are trying to do. We're trying to fill this gap. We're trying to close this gap so that not only are our citizens in Artsakh getting the appropriate supplies, getting the appropriate aid, but they have a good footing, that they can actually become healthy, stay healthy, and be ready and prepared when it's time to fight, when it's time to defend their homeland. They'll be prepared, as will our people. Salpi, did you have something you'd like to add? Very interesting that you shared your personal story about your child. And it's so true, it's reality. Actually, again, our foundation being involved with cochlear implants, we've had children who end up having meningitis when antibiotics it's not available. The child loses their total hearing to a point where we end up having Dr. Akira Ishiyama place an implant. So we want to prevent these things. It's not a matter of money in here, it's a matter of the child's life and that how much that child is going to go through to be able to regain their hearing. So these are critical and we are very, very aware of it. And I want to come back to Dr. Barkhajurian's point. The money we have total control over in Armenia. The money that Medical Society donated through the community has gone to Armenia that we purchased those medications. I myself accountable for that money that came to Armenia because we do have a foundation in Armenia as well and we are on the ground watching every single penny, how it's being spent. Are we getting the medications we need? How many in the quantities? What are the high priorities? Which one needs to go first? We are micromanaging. It's not just giving the money to someone in Armenia and say, okay, get the medications, get it to Artsakh. It's not like that. We have a total control from A to Z to make sure that the money is used wisely. Because the community is tired. I mean, I've been in the Armenian community for many, many years and work in Armenia healthcare projects for over 30 years. We are tired, keep on donating, but we can't give up because this is a healthcare need that it's a privilege. I don't want to say that. It's a right of every single person to have ability to get healthcare and get the proper healthcare, and why not the right medications and be treated with all kinds of the latest, if not modalities that we can offer from the United States. And I'm so glad you brought up accountability and transparency, which is so important nowadays. People want to know exactly where their money is going, exactly who their funds are benefiting, and who is in charge of their money, their hard-earned money that they are allocating to these organizations. So thank you for bringing that up and for addressing some of these issues, because I know people at home are wondering that exact same thing. Who is handling the money? Where is it going? Who is benefiting? Exactly what is being purchased? So these are some of the things we'll be talking about today during this telethon. So stick with us. We have several hours to go. We will be speaking with you again. Dr. Garni Barkhudarian. Salpi, thank you so much for joining us. Right now, let's please turn our attention to a video from Ruben Vartanyan. Բարև ձեզ, ես ուզում եմ ողջունեմ ձեզ բոլորին Արցախից և ասեմ, որ
ուրախ եմ, որ աշխարհում մենք ճանաչված ենք որպես ազգ, որ միշտ եղել է կրթված, որ ունեցել է շատ հանճարեղ բժիշկներ, գիտնականներ, դասախոսներ եւ դա շատ կարեւոր է, որտեղ աշխարհը ճանաչում է ազգը անձերով։ Դուք բոլորդ անում եք ամենասուրբ գործերից մեկը, ամենակարևոր գործերից մեկը։ Դուք փրկում եք մարդկանց կյանքը։ Եվ դուք շատ անգամ տեսնում եք ինչքան կարևոր է մարդու մեջ պահպանել են ոգին, այն ներքին ուժը, որ չնայած շատ ծանր հիվանդության, մարդը կարող է հաղթահարել այդ հիվանդությունը, եթե իր մեջ այդ ներքին ուժը տալիս է ամենակարևորը, վստահությունը, որ չնայած շատ ծանր իրավիճակի, մարդը կարողանում է հաղթահարել հիվանդությունը։ Մենք Արցախում հիմա շատ ծանր իրավիճակում ենք գտնվում, եւ իսկապես ամբողջ հայ աշխարհի համար շատ կարևոր հարցի առաջ ենք կանգնած։ Մենք ինչ պետք է անենք բոլորս, որ պահպանենք Արցախը, որ Արցախում ապրող հայերը զգան, որ իրանք մենակ չեն, որ այս ճգնաժամը, որի մեջ մենք ապրում ենք, մենք ոչ թե հաղթահարելու ենք մենակ, այլ իր հետ միասին։ Շատ անգամ դա դժվար է հասկանալ, ինչ մենք կանենք գտնվելով Լոս Անջելեսում, Նյու Յորքում, Փարիզում, Մոսկվայում, Բեյրութում կամ ուրիշ երկրներում։ Բայց ես ուզում եմ ասեմ, 21-րդ դարը մեզ տվել է հնարավորություն, որ գտնելով աշխարհի տարբեր կետերում մենք կարանք իր հետ ցանցային աշխատենք եւ օգնենք իրար։ Եվ ես ուզում եմ ողջունելով ձեր հավաքը ասեմ, որ առողջ արցախցին եւ հոգով եւ ֆիզիկապես դա մեծ ուժ է։ Եվ ես ուզում եմ ասեմ, որ մենք անպայման պետք է զգանք, որ մենք մենակ չենք։ Ես ողջունելով ձեզ բոլորին ուզում եմ խնդրեմ, որ դուք ձեր մեջ գտնեք եւ ժամանակ, եւ ցանկություն ամենակարևորը։ Չմոռանաք Արցախի մասին։ Չմոռանաք, որ մենք կանք եւ մենք կանք ոչ թե մենակ մեր համար, ամբողջ հայկական աշխարհի եւ ամբողջ աշխարհի համար։ Եվ ստեղ ապրում են ֆանտաստիկ մարդիկ։ Ստեղ ապրում են մոտ 30,000 երեխաներ, որոնք ուզում են ունենան ապագա, որոնք ուզում են ապրեն իրենց հայրենիքում։ Եվ մենք բոլորս պետք է դա միշտ հիշենք ու ամեն ինչ անենք, որ երեխաները լինեն երջանիկ եւ իսկապես հաջողված ապրելով իրենց հայրենիքում։ Ես ցանկանում եմ, որ մենք բոլորս հասկանալով այդ շատ դժվար խնդիրը, որ առջև մենք կայնած ենք, ամեն ինչ անենք տենց, ոնց դուք անում եք ձեր ամենավաղ գործի մեջ։ Փրկենք անհուսալի իրավիճակում գտնվող հիվանդին։ Մենք հիվանդ չենք, մենք առողջ ենք, մենք կանք, որտեղ մենք վստահ ենք, որ մենք ապրում ենք մեր հայրենիքում, մեր արժանապատվության կարևոր սկզբունքն է ապրել հայրենիքում եւ ունենալ ապագան հայրենիքում։ Ձեզ ողջունելով Արցախից, ես հույս ունեմ, որ շուտով դուք կարողանաք գալ Արցախ եւ մենք իր հետ միասին կանենք ամեն ինչ, որ Արցախում դուք զգաք, որ սա ոչ թե մենակ արցախցիների հողն է, արցախցիների հայրենիքն է, այլ ամբողջ հայկական աշխարհի արմատներից մեկն է, որտեղ առանց արմատի դու չես կարող ունենալ ապագա։ Եվ ես ցանկանում եմ, որ գտնելով տարբեր աշխարհի տեղերում դուք մեր միասին անենք ամեն ինչ, որ այդ ապագան լինի։ Շնորհակալություն եւ ցանկանում եմ աշխատանքային եւ լավ մթնոլորտ ձեր քննարկումների մեջ, ձեր տարբեր խնդիրների շուրջ քննարկումների ժամանակ եւ ձեր մարաթոնի
ցանկանում եմ հաջողություն, որ մենք կարողանանք գտնենք ինչքան մեզ պետք է ռեսուրսներ, որ կարողանանք իրականացնել մեր ծրագիրները։ Մենք ունենք շատ ծրագիրներ եւ ես ուրախ եմ, որ հիմնադրամի հետ միասին եւ ուրիշ հիմնադրամների հետ միասին մենք անում ենք ծրագրեր, որոնք շատ կարևոր են արցախցիների համար։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատողներ, շարունակվում է թելեթոնը, եւս մեկ անգամ նշեմ, որ էկրանի վրա երևացող հեռախոսամարով կարող եք զանգահարել եւ կատարել ձեր նվիրատվությունները։ Յուրաքանչյուր նվիրատվություն անկախ չափից ունենալու է կենսական նշանակություն Արցախի մեր հայրենակիցների համար։ Ինչպես քիչ առաջ լսեցիք առողջապահության ոլորտի մասնագետներից, այսօր Արցախի մեր 120,000 հայրենակիցները առավել քան երբեք մեր բոլորի աջակցության կարիքն ունեն։ Ինչպես նշեց դոկտոր Աքարակյանը, շատ հիվանդությունների դեպքում վաղ շրջանում կանխարգելումն ու ախտորոշումը կարող է ունենալ ճակատագրական նշանակություն։ Իսկ այս դեպքում հազարավոր երեխաներ Արցախում զրկված են առողջապահական տարրական միջոցների հասանելիությունից։ Եկեք եւս մեկ անգամ համախմբվենք եւ համայն աշխարհին ցույց տանք, որ հայերը անկախ գտնվելու վայրից ամենադժվար պահին կարող են լինել մեր հայրենիքի ու Արցախի կողքին։ Հայ-ամերիկյան բժշկական ընկերակցությունը համախմբելով հազարավոր հայ բժիշկների Միացյալ Նահանգներից եւ աշխարհի տարբեր երկրներից Հայաստանի ու Արցախի համար ամենադժվար պահերին եղել է այնտեղ։ Պատերազմ, քովիդ եւ այսօր արդեն շրջափակում։ Միացյալ Նահանգներում բնակվող բժիշկների համար այս դժվար պահին հայրենիքին ու Արցախին օգնելը առաջնային խնդիր է հանդիսանում։ Դոկտոր Բարխուդարյան, խնդրեմ մեր հեռուստադիտողներին ներկայացնեք, որքանով կարևոր է լինելու այսօրվա թելեթոնը եւ դուք մշտական կապի մեջ եք Արցախի առողջապահական ոլորտի մասնագետների հետ։ Այ որ դեղորայքի եւ անհրաժեշտություն կա այսօր եւ որքան կարևոր է լինելու համախմբվել, կատարել նվիրատվություններ եւ այդ դեղորայքը մեկ օր շուտ հասանելի դարձնել Արցախի մեր հայրենակիցներին։ Այո, շնորհակալ եմ։ Գիտենք, որ դժվար դժվարություն է հիմա Արցախում, իհարկե գիտենք, որ պակասություն կա էլեկտրականության, պակասություն կա ուտելիքի, ջուրի համար, բայց նաև պակասություն կա բժշկական օգնական ձևերով, դեղերով, բժշկական equipment-ներով։ Այս կարևոր պահերով պետք է մենք օգնենք մեր Արցախի քուրեր եղբայրների համար, որ կարողանան մնան առողջ, որ կարողանան պայքարեն այս սնունդով, այս դեղերով։ Այդ պատճառով մենք գործում ենք, մեր խումբը, մեր միությունը գործում է Minister of Health-ի հետ Արցախում, գործում է բժիշկների հետ Արցախում, որոշենք տեսնենք ինչ պակաս է եւ արդեն մեզի ցանկ են ուղարկել, որ այս հատուկ դեղերը, որ դեռ չեն հասել Արցախ, որ կարևոր դեղեր են, օրինակ անտիբիոտիկ, օրինակ վիրահատության դեղեր, օրինակ քիմոթերապի, օրինակ սիրտի դեղեր, այս կարևոր դեղերը, որ պետք է օրեցօր մենք վեցնենք, որ առողջ մնանք, այս դեղերը չկա, պակաս է Արցախում։ Եվ մեր խումբը միացյալ Armenian Medical International Committee հետ եւ ուրիշ խումբեր, օրինակ Armenian Medical International Fund միասին գործում ենք, որ այս դեղերը գնենք, այս ապրանքները գնենք, ուղարկենք Արցախ մեր տարբեր միջոցներով, որ հասնի Ստեփանակերտ, որ հասնի այս հիվանդանոցները, որ բժիշկները կարողանան բուժեն մեր հիվանդները Արցախում։ Դոկտոր Աքարակյան, դուք նշեցիք շատ կարևոր մի փաստ, որ տարբեր հիվանդությունների դեպքում վաղ շրջանում կանխարգելումն ու ախտորոշումը կարող է ունենալ ճակատագրական եւ չափազանց կարևոր նշանակություն։ Այսօր մենք տեսնում ենք, որ Արցախի մեր հազարավոր հայրենակիցները ոչ միայն զրկված են դեղորայքից, այլև չեն կարողանում նույնիսկ ամենաբարդ պահերին հասնել Երևան եւ այդ վիրահատությունները եւ այդ հետազոտություններն իրականացնել Երևանում։ Խնդրեմ ներկայացնեք, որքանով կարևոր է լինելու այս դեղորայքի մեկ օր շուտ հասանելիությունը եւ արդյոք արդեն Միացյալ Նահանգներում կա ձեռք բերված այս դեղորայքը եւ գումարները նվիրատվություններից հետո կարող են արագ դեղորայքը հասցնել Հայաստան։ Այո, շնորհակալություն։ Սիրելի հայրենագիտներ, իսկապես մեզ համար դժվար վիճակի մեջ ենք, թրության մեջ ենք, բայց չենք կարող կանգնենք այստեղ, քանի որ իրավունք չունենք, պետք է շարունակենք պայքարենք, որպեսզի ինչ որ մենք կարողանում ենք Ամերիկային օգնենք, անենք այդ բանը մեր հայ ժողովրդի, հայ երեխեքի համար։ Օրինակներ, որ դրվեցան քիչ առաջ, ինչպես ես eyewitness եղած եմ, ագանադես եղած եմ, որ երեխեք, երբ որ
մենենջայթս ունեցած են եւ այդ գիշերվա մեջ բարձր չերմութենեն իրենց լսողությունը գործընծուցած են, քանի անտիբիոտիկ չունենալով կամ չկարողանով չեն կարողացած հասնել որևէ մեկ բժշկական կենտրոն, այդ երեխան իր լսողությունը գործընծուցած է եւ արդեն ուրիշ հարցեր առաջ կգանքնի այդ երեխան ընտանիքը։ So մեր ամբողջ փապակը այն է, որ կանխարգենք եւ գարկը հիվանդություններ, որ ինչպես դոկտոր Բարխադուրյանը ասավ, սիրտի հիվանդությունները կամ ուրիշ antibiotic infection-ները կարևոր թեորայք են ասոնք։ Այո, գայթ Արցախը ունե հիմա քիչ, բայց չի բավեր, բավարար չեն կամ ամեն տեսակ antibiotic-ներ կամ թեորայքներ, որ պետք է ներկա լան Արցախի մեջ, որ ժողովուրդը կարողանա օգտագործել, այդ պետք է այդտեղ։ So ամենից որ խնդրում եմ, ինչ որ կարողանում եք, եթե $100, $50, $1000, ինչ որ ծեր կարողությունն է, այդ ծևով է մեր փողը պիտի հավաքվի, գումարը պիտի հավաքվի, ժողովուրդն է որ պիտի մասնակցի, փոքր հավաքվելով պիտի հասնին հազարներ, 100,000-ներ, եւ ինչու հուսանք թե միլիոններ օրը։ So այդ թեորայքը որ արդեն որոշված է մինիստրության կողմեն, Արցախի մինիստրության կողմեն, այդ արդեն վճարված է, պատրաստ է եւ այս մի քանի օրվա մեջ արդեն պետք է հասնի Գարմիր խաչի միջոցով գնա Արցախ եւ պիտի հանձնվի այդտեղ մինիստրության, Արցախի մինիստրության եւ մինիստրությունը պիտի բաժանի հիվանդանոցներուն, կլինիկներուն, որտեղ գարիք ունեն։ So թե մենք micromanage ենք անում, որ կնշանակի ամեն մեկ քայլը մենք հետևում ենք, բայց միևնույն ժամանակ մենք ստիպված ենք եւ պետք է աշխատենք կառավարական մագարտակի մարդոց, քանի այսանք թեորայք են։ Չենք կարող մենք այստեղից թեորայքը դարբեր ծևերով հավաքենք ու արգենք, կառավարությունը պատասխանատու է այդ երեխեքի, այդ ժողովրդի առողջապահության կետնի վրա եւ պետք է գիտնան թե թեորայքը որտեղից է գալիս։ So if մենք թեորայքը վերցնում ենք Հայաստանից եւ ուղարկում ենք Արցախ, արդեն իրենք պատասխանատու են, որովհետեւ չլավ որ սխալ բամը բադայի այդտեղ որ սխալ թեորայք կամ չգիտեմ, այդտեղ հարց չունենանք մենք։ Դոկտոր Բարխուդարյան, վստահ եմ կկիսեք ինձ հետ այն կարծիքը, որ այսօր մեր համայնքում հարյուրավոր քաղաքացիների մոտ կա այդ վստահության խնդիրը, որ իրենց գումարները ճիշտ տեղ հասնեն եւ գումարները հասցեագրված օգտագործեն։ Խնդրեմ մեր հեռուստադիտողներին ասեք, վստահ եմ ձեր կառույցը իր գործունեությամբ անցած տարիների ընթացքում ապացուցել է թափանցիկությունը եւ գումարները ճիշտ տեղին հասնելու հասանելիության այդ կարևոր խնդիրը, բայց այս դեպքում եւս թափանցիկությունը ինչպես է ապահովելու եւ այն ինչ կասեք բոլոր նրանց, ովքեր դեռ թերահավատորեն են մոտենում նվիրատվություններ կատարելուն կամ գումարները ճիշտ տեղին հասնելուն։ Անշուշտ, ասի կարևոր հարց է եւ իհարկե մենք հասկանում ենք, որ ամեն հոգի կուզենա իմանալ վստահորեն դրամը որ ուղարկում են մեր միությանը, մեր օրգանիզացիոնը, որ հասնի մեր հայ եղբայրներին ու քույրերին, ինչպես է հասնում։ Առաջի բանը կասեմ, որ մեր միությունը ամենքի միջոցով մեկ քանի տարի արդեն փաստորեն օրինակ ենք բերել, որ կարող ենք այս բողերը, որ առաջ ասում ենք, հասնենք ճիշտ տեղը Հայաստանում կամ Արցախում։ Օրինակ, որ մոտ $300 միլիոն առաջացրանք, որ oxygen generation plant ստեղծենք Հայաստանում, որ բոլոր Հայաստան ու Արցախը թթվածին ստանա, որ կարողանան շնչեն հիվանդանոցներում, որ մեր զինվորները կարողանան բուժվեն, Էդի կարողացանք անենք եւ փաստորեն ցույց ենք տալիս հիմա, որ հիմա այդ գործարանը կա եւ նաեւ բավականաչափ թթվածինը պատրաստում ոչ թե միայն Հայաստան ու Արցախի համար, բայց կարող է հիմա ուղարկեն ուրիշտեղ, որտեղ բավականաչափ ունենք։ Այդ մենք փաստ ունենք։ Ինչ որ մենք գործիք, բժշկական գործիք, ապրանքներ, որ մենք գնել ենք եւ ուղարկել ենք Հայաստան, վկա տեսել ենք, որ հասնում է ճիշտ տեղերը մեր միջոցներով, այն որ մենք փող ենք առաջացրել։ So այդ պատճառով գործելով Armenian Medical International Committee-ների հետ, գործելով AIM Fund-ի հետ, մենք վստահ ենք, որ այս մեխանիզմը, որ ստեղծել ենք, թափանցիկ ձևով կարող է փաստվի, որ ինչ որ փող առաջացնում ենք այստեղ, պիտի լինի դեղ կամ օգնության, որ կհասնի Ստեփանակերտ ու բժիշկներն ու հիվանդանոցները այնտեղ Արցախում։ Այդ պատճառով մենք օրինակ մեր խումբը փողը հավաքում է ու ուղարկում է AIM Fund։ AIM Fund-ը Ամերիկայում կենտրոն ունի եւ Հայաստանում կենտրոն ունի։
այդ Հայաստանի կենտրոնը փողերը ստանում են, էսի կառավարություն չի ատում, բայց AIM-ֆանդ ատում։ AIM-ֆանի միջոցով դեղերն են գնում եւ AIM-ֆանի warehouse-ն ատում, այնտեղից International Red Cross Կարմիր խաչն է ուղարկում դեպի Արցախ։ Եվ այդ միջոցով կհասնի եւ Artsakhi Minister of Health-ը կստուկի, որ դեղերը հասնում է եւ մեզի կփաստի, որ հասել է։ Այդ պատճառով կտեսնենք, որ այստեղից մինչև այնտեղ ինչպես էր փողերը, ինչպես էր դոլարները ազդում է մեր հայ եղբայրաքույրիկներին։ Չափ շնորհակալություն։ Ցելիարուսատողներ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ էկրանի վրա երևացող հեռախոսահամարներով կարող եք զանգահարել եւ կատարել ձեր նվիրատվությունները։ Ինչպես նշեցին առողջապահության ոլորտի մասնագետները, յուրաքանչյուր նվիրատվություն անկախ չափից ունենալու է կարևոր եւ կենսական նշանակություն Արցախի մեր 120,000 հայրենակիցների համար։ Զանգահարեք եւ կատարեք ձեր նվիրատվությունները եւ եղեք մասնակից չափազանց կարևոր եւ ճգնաժամային այս իրավիճակում մեր հայրենակիցներին օգնելու գործին։ Էլինա Shnakalutun Armine. Ladies and gentlemen, I'd like to present to you, welcoming today, my very good friend, the very talented, my Armenian counterpart, Vruit Tadevosyan. Շնորհակալություն Էլինա, բարև բոլորին, մեր հեռուստադիտողներին եւ մեր հայրենակիցներին, ովքեր հենց հիմա այստեղ աշխատում են։ Ես հետևում եի ամբողջ ընթացքին, դուք հրաշալի աշխատանք եք կատարում ու քանի դեռ մենք միասին ենք, այսօր անելիք շատ ունենք, շնորհակալություն այս հնարավորության համար։ Հարգելի հեռուստադիտողներ, սա Ամերիկահայ բժշկական միության ամենամյա հեռուստամարաթոնն է, եւս մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ եւ շնորհակալություն եմ հայտնում բոլորիս անունից, որ մեզ դիտում եք, մեզ հետ եք, մեզ եք միացել այս հսկայական աշխատանքն ու մարդասիրական օգնությունը կազմակերպելու համար։ 818 688 44 77 հեռախոսահամարով դուք կարող եք հենց հիմա զանգահարել եւ կատարել ձեր նվիրատվությունը, որն այս տարի ուղղվելու է մեր հայրենակիցներին Արցախում առաջին անհրաժեշտության բժշկական պարագաներ ու դեղամիջոցներ ձեռք բերելու համար։ Պատկերացրեք, մեր ապրած ժամանակաշրջանում մենք հիմա դրամահավաք ենք կազմակերպում օգնելու մեր այն հայրենակիցներին, ովքեր հայտնվել են կյանքի հույսի այն նուրբ սահմանագծում, որտեղից այն կողմ անդունդն է, որտեղից այս կողմ հրդեհ է։ Մենք անմիջապես պիտի օգնությունը կազմակերպենք ու նաև շարունակենք, որովհետև այս շրջանում տեսնում ենք բազմաթիվ հիմնադրամների, ովքեր տարբեր առումներով փորձում են մեր հայրենակիցներին աջակցել։ Շուրջ 35 տարվա պատմություն ունի Ամերիկահայ բժշկական միությունը։ Այս ամբողջ տարիների ընթացքում մենք տեսել ու լսել ենք պատմություններ, թե ինչ հերոսական աշխատանք են կատարել ամերիկահայ բժիշկները սահմանագծին, հենց պատերազմի ռազմադաշտում, որտեղ մեր հայրենակիցները միշտ առաջին օգնության կարիքն են ունեցել։ Այսօրվա ամբողջ աշխատանքը նվիրված է հենց այս ամենը լուսաբանելուն, ներկայացնելուն ու եւս մեկ անգամ ձեր օգնությանը դիմելուն, որովհետեւ առանց ձեզ որևէ աշխատանք կազմակերպել հնարավոր չի լինելու։ Արցախը մեր բոլորիս հայրենիքն է, Արցախը այն փոքրիկ հողակտորն է ու մեր այն սիրտը, որը եթե մեզանից հեռացնենք ու պոկենք, մենք ապրելու ապագա չենք ունենալու պարզապես։ Հենց հիմա Արցախում երեխաները ձեր աջակցության կարիքն ունեն։ Հենց հիմա ծնողները, ովքեր գրկած են իրենց երեխաներին, չգիտեն որտեղ տանել բուժման, ձեր օգնության կարիքն ունեն։ Եվ ձեր օգնության կարիքն ունեն հայրենիքը պաշտպանած մեր այն հայրենակիցները, ովքեր զրկված են տարական, մարդասիրական եւ տարական կենցաղային բոլոր այն պարագաներից, որոնք մենք առօրյայում ամեն րոպե օգտագործում ենք։ Եկեք չհանտեսենք մեր հայրենակիցներին ու եւս մեկ անգամ մեր երախտիկը հայտնենք ամերիկահայ այն բժիշկներին, ովքեր այս տարիների ընթացքում հատկապես մենք տեսանք նրանց հերոսությունը, միայնակ չթողեցին մեր հայրենակիցներին։ Էլինա Shnakalutun Vrujan. We are going to be conducting this entire program both in Armenian and in English with respect to all of our viewers. So thank you for joining us. We hope that you will leave today's program with a greater appreciation for what exactly this cause is, what we are trying to do today. This is the Lifeline of Hope, and we are so pleased that our phones are already ringing with people's generous donations. So please look at the number right there on your screen. It is 818-688-4477. You can call, you can speak to one of our volunteers. They have graciously donated their time to be here today to explain to you over the phone exactly where your funds will reach. You can learn about that throughout the program. Please call in, give what you can. No amount is
unwelcome. Small amount, a large amount, whatever it is, every amount is appreciated. And we are here for the next few hours to explain exactly what it is that the AAMS does. So please watch this video and gain some insight. Մենք լսում ենք նաև ձեր զանգերը հարգելի հեռուստադիտողներ, ինչը ոգևորող է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ հեռուստամարաթոնը հեռարձակվում է հայկական հեռուստաալիքների եթերում, որ պահին մեզ տեսնեք ձեր էկրաններին, անմիջապես զանգահարեք նշված հեռախոսահամարով 818 688 4477։ Այդ հեռախոսահամարով կարող եք կատարել ձեր նվիրատվությունը կամ նաև ձեր էկրաններին տեսնում եք QR կոդերը, որոնցով կարող եք միանգամից սկանավորել ու հնարավոր բոլոր տարբերակներով վճարումները կատարել։ Ձեզանից կախված է շատ կարևոր առաքելություն։ Ինչ կկարողանանք հասցնել Արցախ մեր հայրենակիցներին, առաջին բժշկական օգնության պարագաների կարիք ունեն նրանք հենց հիմա շրջափակման մեջ հայտնվելով շուրջ 5 ամիս։ Ես երբ Արցախում էի ու լսում էի նրանցից պատմությունները, իսկ դա ընդամենը 1 տարի առաջ էր, մեր հայրենակիցները պատմում էին իրենց դժվարությունները, պատմում էին պատերազմի վկայությունները ու այն արհավիրքը, որ տեսել են 44 օրվա ու դրանից հետոյի ընթացքում, սարսափ ֆիլմ են հիշեցնում, բայց այն համատեքստում, որ մեր հայրենակիցները կարողացել են փրկվել ու վերջին շրջանում մենք տեսնում ենք անընդհատ ամենաբարձր ատյաններից հնչում է այս պահին ցեղասպանություն է տեղի ունենում Արցախում, որին օգնել է պետք ու միջամտել է պետք։ Եթե աշխարհը լռել է, չի նշանակում, որ մենք աշխարհի հայությունը եւս պիտի լռենք։ Հակառակը մեր ձայնը պիտի ավելի բարձր լինի եւ ձեր յուրաքանչյուր նվիրատվություն գալիս է հավաստելու, որ հայերը աշխարհով մեկ միասնական են ու եթե նրանց կարելի է կոտրել, ապա այս պարագայում հարգելի հայրենակիցներ երբևէ պատմությունը ցույց չի տվել նմանատիպ դեպք, երբ մենք կոտրված ենք, երբեք դա հնարավոր չի եղել։ Շնորհակալություն Էլինա։ Ladies and gentlemen, let's please turn our attention to the 2 QR codes you are seeing right there on your screen so you can follow that link and donate electronically. Again, any amount is welcome, whether it's $1, $100, $1,000. We are happy to accept anything that you can give. So please give what you can because the people of Artsakh, they are relying on us. Unfortunately, they are in this situation, a helpless situation, but the least we can do is to ensure that they have the medical essentials that they need, nutritional essentials that they need, specifically vital medication, life-saving medication, which they can have access to with just a matter of days as long as you can give what you can and donate what you can. So please follow the link and the phone number again. That is 818-688-4477. Let's now please turn our attention to a video orchestrated by the Armenian Medical Association. Take a look. The Armenian American Medical Society was founded in 1985 by a group of physicians who wanted to cultivate professional relationships and contribute to improving health services rendered to their community in Armenia and the diaspora. The organization has grown to become the world's largest medical organization for medical professionals of Armenian descent. For more than 35 years, they've provided vital resources to health practitioners and patients, as well as humanitarian assistance and outreach around the world. The organization has grown larger than the founders could ever imagine. The Armenian American Medical Society never forgot its roots or its mission. They remain active in improving the health of the Armenian community, locally and around the globe. Was unprecedented for the Armenian American Medical Society as they confronted a convergence of crises, the COVID-19 pandemic and Artsakh's 44-day war.
In March of that year, as the pandemic unfolded worldwide, they collaborated with other organizations to devise a strategy to prevent and manage COVID-19 in Armenia. Members worked to procure critical PPE, medication, and equipment for the country's already strained medical system. They shared their expertise in virtual training sessions. Now more than ever is when we need to unite and demonstrate once again our endless... As the pandemic still raged, the first shots were fired in the Second Artsakh War. The Armenian American Medical Society immediately mobilized to assist their homeland. Their telethon, Call to Action for Unity, raised more than $800,000 to address the medical needs of Artsakh's wounded soldiers. This included purchasing utility task vehicles to retrieve injured soldiers in the field and procuring urgently needed equipment, supplies, and medication. Armenia's outdated oxygen-generating equipment remained in a state of almost constant disrepair as it struggled to meet the overwhelming demands of the pandemic. To address this urgent need, the AAMS collaborated with other organizations to raise funds for a state-of-the-art oxygen generation facility in Yerevan. The AAMS held the Breath of Life telethon, raising over $100,000. The new equipment is expected to produce sufficient liquid oxygen to supply the entire nation for the next 50 years. Our focus now shifts to the humanitarian crisis in Artsakh, where 120,000 people have been suffering from severe shortages of food, medical supplies, and other basic necessities due to the illegal blockade of the Lachin corridor. After 5 months, the situation is deteriorating rapidly and calls for urgent action. The Armenian American Medical Society has pledged to provide assistance to ensure the health and well-being of the people of Artsakh. But they can't do it alone. They need your support. Proceeds raised through Lifeline of Hope will help fund the purchase of desperately needed medications and baby formula, which will receive safe passage into Artsakh. Your contribution can make a world of difference in the lives of those affected by the crisis. Next guest is Dr. Harry Balyan. He is a local cardiologist and also a member of the Armenian American Medical Society. Thank you so much for joining our program. Thank you for having me. So you have firsthand experience when it comes to helping the people of Armenia and Artsakh. As a cardiologist, you've traveled to Armenia, you've been to Artsakh, boots on the ground, you've met with people there. Tell us about your experiences. Yes, I mean, having been there a few years ago, it is amazing the amount of lack of resources they've had, and having been there and taking care of the patients firsthand, both in the village of Noyamberian and then also Artsakh. It is, I've seen patients with actual heart attacks and not having the actual resources to be able to go to the cath lab and to have their arteries open. So a lot of the resources that we are trying to raise, and they're going to be very vital to help these people over there. So I was there a few years back, and both took care of patients in the village of Noyamberian and also in Artsakh in the cath lab. It is amazing what we take granted for all the resources that we have here that they don't have over there. The medications and some of the technology. We want to raise money. We want to be able to help these people get the best medical care. Firsthand, I took care of patients in the villages with coming in with overt hypertension, high blood pressure, and the simple medications and resources that they need, they don't have. Their blood pressures were ranging above 200, 210, which is actually can lead to strokes and heart attacks. We were able to supply them. Also, we were able to teach some of the doctors there some of the latest technology to be able to do the advanced angioplasty to be able to open the arteries. So not only were we able to take medications there and help the people, we're also able to teach them some of the expertise so they can actually help the patients themselves to take care of the cardiac care. You were in Armenia and in Artsakh a few years ago. Now the situation clearly has intensified. There's a blockade in place now for nearly 5 months. So the people there, they are much worse off than they were several years ago. As a cardiologist, looking specifically at cardiovascular health, what do you anticipate are the needs right now with people who have probably not seen a doctor in the last few months? It
is dire and it's important. As it was mentioned previously, if you have elevated blood pressure and you're off of your medications for a couple of days, it is a sort of an escalating process. High blood pressure, high cholesterol, all these risk factors are cumulative. And when people that need their medications and they're off of their medications for an extended period of time, that accelerates plaque rupture, that accelerates the risk for having recurrent heart attacks. So I can only imagine people that have the risk factors, that have underlying medical problems, that are not getting their medications and need the medical care. Now they're basically dependent on that lifeline, and which has been blocked for many days. It is critically important for us to help these people and to somewhat alleviate the situation. And you've been part of the Armenian American Medical Society for several years. You know the organization in and out. So for the folks watching at home that may not be as familiar, why should they support this organization to channel their funds through them to Armenia and Artsakh? The Armenian Medical Society has been so vital and so important, and our board members and our society has time and time again put in our efforts to be able to raise not only funds but also the knowledge and awareness. Myself included, we've given numerous lectures and educating our society and our members and also our community not only about cardiac care, about health care, and also preventative measures. Primary prevention is most important for us to learn how to take care of ourselves so that we don't get to the level where we're going to need an acute intervention such as getting the heart attacks and strokes. So again, education is key for us to know what steps to take before it's too late. As a member of the society, our efforts are to make sure that we are there not only as resources to provide, also for education to our society. You live in the diaspora, but what inspires you to get involved with the cause of the Artsakhis, and why should people be inspired by why you're involved? As an Armenian, I know that my ancestors my great-grandparents are survivors of the genocide, and I know that Armenians, despite the fact that they have tried to eliminate us, we are here, we will stand, and we will always live. And Armenians are very resilient, and I'm very proud to be Armenian, and I want to make sure that our community and our people put their efforts together to maintain the sanctity, the livelihood of our people, so that we remain and we exist. Again, as an Armenian person, as an Armenian physician, as an Armenian member, I want to put every effort to make sure that we are able to commit to this very important cause, so that our people in Artsakh, that they are dependent on that only lifeline, they get the resources and the medications to be able to coexist. So we're talking specifically about raising funds today. Can you put into perspective exactly how much some of this medication costs? We know that, of course, the prices triple the price here in America, and possibly more than that. But if people were to donate, let's say $1,000 today or $5,000 today, what does that buy in Armenia and Artsakh in terms of medication? Some of these medications, especially the advanced medications, they are very costly, and then we're able to get some of these medications in bulk rate, and we're able to hopefully try to get them through the Red Cross to the people that are in need. So medications are not cheap. They're basically, and whether it's blood pressure medications, cholesterol medications, and also people that have had history of stents and coronary disease, those patients are lifelong committed to antiplatelets, namely aspirin and Plavix. And I know firsthand, when people have a stent put in their heart and they don't take their antiplatelets, even the 1 to 2 months, the stents can close and thrombose, and that can lead to sudden death. So again, these medications are costly, they're not cheap, and they're also very vital to the existence of the people. I know that in our community here, and whether it's Glendale, and the people that come in that have multiple comorbidities and they need the medical care and attention, if they're off of their medications, even for a brief period of time, that's where we see a lot of the dangers and perils. So I can only imagine in Artsakh, when people have been off of their medications for X amount of time, what kind of dangers that are putting themselves in inadvertently, not by choice. So our role as Armenians, we need to come together and we need to basically pitch in and help our community and our people, our ancestors,
and people in Artsakh so they can actually get their vital medications and supplies so that they can live healthy. And I can only imagine that the stress that they are enduring, the emotional trauma that they are enduring only adds to their health problems. Absolutely. So it is so vital to get the resources right now, considering what they are going to. It is the least that we can do. So please, again, pay attention to your screen here. It is the phone number for our hotline. We have our volunteers standing by to take in your donations. And that phone number is 818-688-4477. You can also use the QR codes on your screen in order to make an electronic donation. Dr. Harry Balyan, thank you so much for joining us throughout this program. Thank you very much. For your insight. It's an honor. I appreciate it. Thank you. I would now like to welcome one of our honorees last night during the gala. This is Dr. Armand Dorian. Thank you very much for joining us. For those of you who are unfamiliar, Dr. Armand Dorian, well, he does so much, but specifically right now he is the CEO of the Verdugo Hills USC Hospital, a position that you've had for several years now. Yeah, I'm fortunate to be in a position where I'm able to lead a hospital, part of a big academic system, USC, but do it in a community that is ours. It's Glendale, where we have a large Armenian population, and our impact can not only be in Glendale, but also in Armenia and Artsakh. So being able to combine all of that gives me the opportunity to lead and give back. And that's what we're hoping everybody does today, is to take the moment to give back. And you're sitting there watching, but you can also be sitting there doing. Dr. Armand Dorian, he was honored yesterday during our gala. We honored him for his lifetime of achievement, working in the medical industry as a physician and now as an executive. You've also done so much work with Artsakh. You've ensured that certain medical equipment gets donated. Can you tell us about that? Sure. My beginnings at Artsakh started with my sister who lived in Artsakh, wrote the first health plan, so I was introduced to it very early after the first war. But most recently, as I evolved from being an emergency room doctor to being the CEO, I realized that our physicians who are able to go out there need the logistical support. They need the help. And they need things like Dr. Balyan mentioned as medications, but then there's certain things that are very difficult to get out there. And the one that I definitely wanted to get there was a CAT scanner, because I know from a trauma standpoint, being my specialty, that CT scan will help triage so much of these war wounds, war injuries, and allow us to actually care for our patients quickly, efficiently, knowing which ones we need to triage and take care of. So that was a big undertaking, and it was definitely not done by me. I was just part of a process of many people, physicians, nurses, family members. I mean, there were so many amazing people that stepped up and helped us get a CAT scanner, which is a very big object across, the pond to Armenia. And the CAT scanner, it was used to assess what injury needs immediate attention, what injury doesn't need immediate attention, so that the resources can be allocated in an appropriate way. Exactly, that's so crucial. And one of the greatest inventions, or you'd say modernizations of medicine, is time of delivery of care. And if you can't decide who needs the care when, you're making a mistake, you're underutilizing or overutilizing resources. So a CAT scanner can help determine if somebody needs to go directly to the operating room or somebody can wait. And that's a huge decision, and that's a big advantage that brings. As a medical professional, what do you anticipate that people of Artsakh, who have now endured this blockade for several months, what do you think that they need right now? What is the #1 priority? While most people, this may not come to them initially, they might think they need food, they need hydration, what they need is support. The first thing that you learn in medicine is when the will breaks, everything falls apart. And if we can't help support their will, sitting here in Los Angeles, if we can't do something, then how can we ask them to have hope? We have to have that hope. We have to give that support. So I think the biggest concern I would have for them is when they start losing faith and hope in themselves and in us. You've been involved with the Armenian cause for so many years, and you admitted to me that several times you've also been burned, you've lost your hope, but you found yourself back on track again and felt inspired to give and to never stop believing in the Armenian cause. And we're asking folks at home now to do the exact same thing, not to forget why we are all involved in this mission, helping our brothers and sisters in Artsakh, people who have absolutely zero choice and zero control over the situation that they are in. What inspires you to be involved now? I mean, you just by reiterating what I told you, reminded me of how this is an up and down process. Even when you go to Hayastan or Artsakh, you love and hate things. Things kind of get you passionate and emotional, and you want things to be better, and you get frustrated. And this whole process for us, as we watch
whether it's the political aspects or the medical aspects, you get frustrated and excited. The key here is to not give up. As soon as you give up, as soon as that will breaks, everything falls apart. And so for me, it's looking at everybody here. I mean, on a Sunday morning, inspired to dedicate themselves, not for themselves, but for others. And when it's the most infectious thing, when people are willing to dedicate their time and their energy for the greater good, if that doesn't motivate you, then you probably don't have a heartbeat. So I really believe that that's how we get each other going, and that's kind of what I'm trying to hope we will inspire you out there to do. You and I have both grown up here. We raise our children in this country, and so our future is with this country. I was born in Armenia, but I moved here at the age of 1 with my family. We immigrated like many people watching right now at home, and I feel this deep connection to Armenia, and it was really inspired a few years ago when I found that my voice can actually help the people in Armenia. I can use this platform to help. And I know everyone at home, you might be thinking, what can I do? Well, you can donate. That's exactly what we need right now. Financial aid, regardless of what you can give. I want to remind you again of the phone number to call. It is up there on your screen, 818-688-4477. You can also use the QR codes. We have volunteers standing by. You can ask them your questions if you want to know something specific about the Armenian American Medical Society, what it is that your money will be buying once it gets to Artsakh and to Armenia. But for now, let us please turn it over to Armine and Dr. Armand Dorian. Thank you so much for joining us and for lending your time and your support, your resources to the people of Armenia and to Artsakh. We are so indebted to you. Thanks, Alina. Շնորհակալություն Էլինա, սիրելի հեռուստատողներ, եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ էկրանի վրա երևացող հեռախոսահամարներով կարող եք զանգահարել եւ կատարել ձեր նվիրատվությունները։ Յուրաքանչյուր նվիրատվություն անկախ չափից ունենալու է չափազանց կարևոր նշանակություն Արցախի մեր ավելի քան 120,000 հայրենակիցների համար, ովքեր արդեն ամիսներ շարունակ շրջափակման մեջ են եւ զրկված են առողջապահական ամենաանհրաժեշտ եւ կենսական նշանակություն ունեցող դեղորայքի, պարագաների եւ բժշկական հասանելիությունից։ Այդ իսկ պատճառով այսօր անցկացվում է այս թելեթոնը, որպեսզի օգնենք Արցախի մեր հայրենակիցներին դժվար այս պահին։ Եվ որ ամենակարևորն է, եւս մեկ անգամ աշխարհին ցույց տանք, որ անգամ շրջափակման պարագայում մենք կարող ենք հայերս լինել միասնական եւ մեր հայրենիքին ու Արցախին անհրաժեշտության դեպքում լինենք այնտեղ։ Այս պահին ինձ է միացել Հայ համայնքում անվանի եւ սիրված բժիշկ Վիգեն Սեփիլյանը, ով չափազանց կարևոր այս առողջապահական հաստատությունների հիմնադրման եւ զարգացման գործում ունի առանցքային նշանակություն եւ խոսելու ենք այսօր թելեթոնի անցկացման կարևորության եւ Արցախի մեր հայրենակիցներին օգնելու անհրաժեշտության մասին։ Բժիշկ Սեփիլյան, անչափ շնորհակալ եմ մեր հարցերին պատասխանելու համար։ Խնդրեմ ներկայացնեք մի փոքր կազմակերպությունների գործունեության մասին եւ դուք միշտ եղել եք Հայաստանի ու Արցախի կողքին ամենադժվար ու կարևոր պահերին, թե լինի պատերազմ, թե լինի համաճարակ եւ այսօր արդեն ճգնաժամ եւ այսօր արդեն շրջափակում, որքանով կարևոր է լինելու այսօր ամբողջ աշխարհի հայության համախմբումը Արցախի մեր հայրենակիցների համար կենսական նշանակության այս դեղորայքը մեկ օր շուրջ, մեկ վայրկյան շուտ այնտեղ հասանելի դարձնելու համար։ Այո, Արմինե ջան, շատ շնորհակալ ենք ձեր ներկայության եւ շատ ճիշտ ներկայացուցիք մեր ինքնավիճակը։ Ես ուզում եմ ասել, որ այսօրվա նպատակը, ինչպես որ նշեցիք, ամենաբարձ մարդկային իրավունքներն են, բարձ basic human rights, որ գսենք, որ մենք փոխնի սա իբր հայեր, որ ապրում ենք ի մեջ, այդ իրավունքներու մասին չունենք հակվելու։ Երկները եւ քույրերը Արցախում ջագի մեջ են, որ ամենաբարձ սնունդը թեղորայքը երեխաներու սնունդը զրկված են եւ կարող է որ ոյե մեկ օրվա մեջ ինքնավիճակը ավելի վատանա։ Մեր սպյուրքի հայ բժիշկները աշխարհի ամեն կողմեն խմբված են, բազմաթիվ դարբեր քաղաքներ են մասնակցում են, որ այս դրամահավաքը անենք, որ հասնենք մեր աղցի եղբայրներ եւ քույրերի բարձ գարիքներուն եւ նույնպես արձականքենք, որ լսեն մեր Արցախի եղբայրները եւ քույրերը, որ իրենք մինակ չեն։ Մենք կարող է որ դժվար դարիներ անցած ենք, կարող է որ բادرազմը մի քիչ վատ արդյունքներ ցույց տվավ, կարող է որ COVID-ի այդ
պանդեմիկի պատճառով մենք դժվար դարիներ անցուցինք նյութական խնդիրներ եւ այլն, բայց ուզում ենք, որ մեր արցախցի եղբայրները եւ քույրերը լսեն, որ մենք ցեզի չենք մորցած եւ այնքան որ կարող է դժվար օրերը լան, մեզի համար Արցախի համար դժվար չեն։ Եվ պիտի անենք եւ պիտի հասնենք եւ կալերում եմ, որ բոլորն իդալ, որ նայում եք այսօր, անպայման ցանկեցեք, ինչ կարողությամբ որ ունիք նվիրեցեք, կարող է $1 լա, կարող է $10 լա, կարող է 1000, 100,000, ինչա լան է այս բարձ մարդկային ամենօրյա թեղորայքները, որ մենք Ամերիկայում երբեք չէ մտահոգվենք այդ խնդիրներով, մեր Արցախի եղբայրներ եւ քույրերուն հասցնենք։ Դուք ամենօրյա կապի մեջ եք Արցախի առողջապահության ոլորտի ներկայացուցիչների եւ պատասխանատուների հետ։ Կասեք մի փոքր մեր հեռուստադիտողներին, ինչպես են ձեզ ներկայացնում իրավիճակը, որքանով ճգնաժամային է այսօր իրավիճակը այնտեղ հիվանդանոցներում, ինչ են ձեզ փոխանցում այնտեղից։ Այո, ամենակարևոր գեդը, որ ուզում եմ նշել Արցախի, որ վստահություն չի գա եւ որ այդ ամենանվատն է։ Կարող է այսօր թեղորայքներ եւ սնունդ գալինի ռուս բանակի պատճառով կամ Գարմիր խաչով, բայց կարող է այդ նույն ջամփան, որ թեղորայքները հասնում են, վաղը փակվի։ So այդ uncertainty, որ գսենք, ավելի դժվար է, քան թե որ եթե իմանանք վստահություն ունենանք։ So մենք որ գաբի մեջ ենք, կան օրեր, որ Արցախեն լսում ենք, որ այս շաբաթ շատ վատ էր։ Հաջորդ շաբաթ այնքան վատ չէ, բայց մենք պետք է պատրաստ լինենք, քանի որ կարող է որ եթե այսօր վիճակը լավ է, մենք պետք է նախապատրաստված լինենք ինչ է գալիս ապակայում։ Այս տրամահավաքը եւ այս կամպեյնը ոչ թե միայն այսօրվա համար է, նույնպես մեր Արցախի հայրենագիցներուն նախապատրաստել, եթե այդ օրը նորեն եկավ, որ բادرազմ պիտի լինի, եթե այդ օրը նորեն եկավ, որ ջամփաները խիստ կերպով նորեն փակվեցան, քոնե մենք այդ ստրատեգիկ կերպով պատրաստ լինենք։ Կարծեմ նաև սա մեկ կարևոր այլ նշանակություն եւս ունի հումանիտար աջակցությունից բացի, այս կերպ մենք պետք է եւս մեկ անգամ աշխարհին ցույց տանք, որ եթե նույնիսկ աշխարհի շատ երկրներ ստեղծված իրավիճակի հանդեպ անտարբեր են, բայց մենք հայերս անտարբեր չենք կարող լինել, եւ մենք մեր ուժը, մեր համախմբվածությունը եւս մեկ անգամ կարող ենք ցույց տալ, ինչպես դա արեցինք պատերազմի օրերին, ինչպես դա արեցինք համաճարակի ժամանակ, եւ դա կարող ենք եւս մեկ անգամ անել ճգնաժամի ժամանակ եւ այդպիսով ցույց տալով նաեւ մեր ուժը։ Այո, շատ ճիշտ ասացիք եւ այդ է որ գուզեմ ասել մեր համահայկական բժշկական կոմիտեն մեր ամերիկահայ բժշկական միությունը պատրաստ է կորց անել դարբեր գերբերով ոչ թե միայն թեղորայքներու հասնելու այս մեր մեծ նպատակներն մեկը որ մեր Արցախի եղբայրները եւ քույրերը հոգեգան գերբով իմանան որ իրենք մինակ չեն իրենց բայկարը մինակ պիտի չի դարաբին մենք հոսենք չենք մորցած չենք հոգնած եւ պիտի անենք Նաև կարծում եմ այս կառույցների առանձնահատկություններից մեկն էլ այն է, որ համախմբում է հազարավոր բժիշկներ, ովքեր Միացյալ Նահանգների առողջապահական ամենատարբեր հաստատություններում բարիբուն իմաստով հանդիսանում են առաջին դեմքեր, ղեկավարում են հազարավոր բուժ աշխատողների աշխատանք այս բժիշկները, իրենք իրենց գործունեությամբ արդեն իսկ վստահություն են ներշնչում եւ կարծում եմ նաև մեր հայրենակիցների համար սա չափազանց կարևոր եւս մեկ գրավական պետք է լինի, որ յուրաքանչյուր գումար, որ այսօր կկատարվի, յուրաքանչյուր նվիրատվություն հասնելու է իր նպատակին եւ դա եղել է ձեր ղեկավարած այս կառույցների թափանցիկ գործունեության գրավական անցած 30 տարիների ընթացքում։ Խնդրեմ ներկայացնեք նաեւ այդ գումարները ճիշտ տեղին հասնելու կարեւորության մասին։ Այո, Արմինե, շատ ճիշտ նշեցիք, այս կամպեյնը, որ ասենք, գազագերբված է դարբեր քաղաքներու բժշկական միություններ, որ իրենք ունին իրենց ղեկավարությունը եւ իրենց անցյալ փորձառությունները համագործակցելով Հայաստանի եւ Արցախի հետ։ So ուրեմն երբ որ մենք այս ծրագիրը գազագերբեցինք դոկտոր Բարխուդարյանի նախագահության տակ այդպիսի կերպով աշխարհի ամեն կողմեն խորհուրդներ ստացած ենք, որ վստահանանք, որ ինչ որ մենք անում ենք,
փոլորովին թափանցիկ կերպով անում ենք եւ ամեն $1 իմանում ենք որտեղ են եւ ինչպես է ծախսվում եւ ինչպես է հասնում։ Ուրեմն այդ կողմից կուզեմ նշել, որ էկրանի վրա քիչ առաջ տեսանք մեր Բոստոնի հայ բժշկական միությունը մեծ նվիրատվություն հրաձեր, մեր Նյու Յորքի հայ բժշկական միությունը նույնպես մասնակցում է այս ծրագրին եւ այլն կանադայից նվիրատվություններ հրաձեն։ Ուզում եմ բոլոր այդ գազագերբություններուն շնորհակալել եւ քաչալերել, որ ոչ թե միան այստեղ Կալիֆոռնիայում, այլ բոլոր աշխարհի մեջ եւ բոլորը սպյուրքի անպայման մասնակցեցեք, զանգահարեցեք, համարները ձեր էկրանի վրա է, ինչպես որ կարող եք Facebook եթե ունիք անպայման share արեցեք այս ծրագիրը, որ փորձենք այս արձագանքը աշխարհի ամեն կողմ լսվի եւ հուսանք, որ դրամահավաքները, որ գումարները, որ վերցվին մի քանի դարվա Արցախի առողջապահական գարիքներուն հասնենք։ Որպես նաև մասնագիտական, որպես բժիշկի եմ ուղում հայտնի է, որ շատ հիվանդությունների դեպքում ճիշտ ժամանակին չկանխարգելելը, չախտորոշելը, բուժում չտալը կարող է ավելի բարդ եւ ճակատագրական ընթացք ունենալ։ Հայտնի է, որ այսօր Արցախում նաև հազարավոր երեխաներ են առողջապահական խնդիրների առջև կանգնած, նույնիսկ նրանք չեն կարողանում գնալ Երևան այդ բուժումը ստանալ, ել չկա արդեն դեղորայք եւ այլն։ Խնդրեմ նաև այս առումով ներկայացնեք, որքանով կարեւոր է լինելու գոնե դեղորայքը ճիշտ պահին, ճիշտ ժամանակին այնտեղ հասանելի դարձնելը, որպեսզի տարբեր հիվանդությունների ճիշտ ժամանակին կարողանան կանխարգելվել եւ ախտորոշվել։ Այո, դուք շատ ճիշտ ներկայացուցիք եւ ճիշտ նշեցիք, որ preventative care, կանխարգելման, հիմա անշուշտ առաջնային բուժումը գա, որ եթե հիվանդ մգա պետք է թեղը ստանա, բայց նույնպես preventative care, կանխարգելման բուժումները կամ խնամքները, բժշկական խնամքները ըստ WHO World Health Organization-ին այս նույնպես basic human right կնկարագրվի, այսինքն բարձ մարդկային իրավունք եւ նշեցիք երեխաները, նշեցիք հղի կանայքը, մեծահասակները, բոլորն իրենց իրավունքն է, որ կանխարգելման առողջապահական խնամք ստանան եւ նույնպես այս ծրագիրները մենք մտածած ենք, որ բուժման զատ կանխարգելման ծրագիրներն անպայման մենք չմոռանանք եւ հասցնենք մեր Արցախի հայրենագիցներուն։ Կապ հաստատել եք արդյոք Կարմիր խաչի հետ եւ այ հնարավորություն կա, որ գոնե Կարմիր խաչի միջոցով այս դեղորայքը այսօրվա կատարած նվիրատվությունների արդյունքում որքան հնարավոր է ավելի շատ եւ ավելի շուտ հասնել Արցախի մեր հայրենակիցներին։ Կարմիր խաչի հետ մի քանի կողմից մենք կապի մեջ եղած ենք եվրոպական գազագերբությունները, կանադական եւ նույնպես մենք։ Կարմիր խաչը ինքը իր օրենքներ ունի եւ իր մեթոդներ ունի, որ պետք է աշխատին եւ դժբախտաբար մենք իբր սպյուրքահայեր այդ միջոցը չունենք, որ փոխել իրենց մոտեցումները։ Բարեբախտաբար ուզում եմ ասել, որ մինչև հիմա ինչ որ թեղորայք եւ ուրիշ առողջապահական կորձիկներ եւ այլն, որ հասած են Կարմիր խաչի, ընդունված է եւ անցուցած են դեպի Ստեփանակերտ եւ մեր մեծ հույսն է, որ այդ Կարմիր խաչի համագործակցումը շարունակվի դրական կերպով։ Անչափ շնորհակալություն դոկտոր Սեփլյան, դեռ կզրուցենք այս թելեթոնի ընթացքում, դեռ կներկայացնենք մանրամասներ իրավիճակի վերաբերյալ։ Իսկ ձեզ սիրելի հեռուստատողներ, եւս մեկ անգամ խնդրում եմ էկրանի վրա երևացող հեռախոսահամարով զանգահարեք եւ կատարեք ձեր նվիրատվությունները անկախ չափից։ Յուրաքանչյուր նվիրատվություն ունենալու է իր կարևոր եւ կենսական նշանակությունը Արցախի մեր հայրենակիցների համար։ Ինչպես նշեց բժիշկ Սեփիլյանը, շատ հիվանդությունների դեպքում վաղ շրջանում կանխարգելումն ու ախտորոշումը պարզապես ունենալու է հարյուրավոր երեխաների, հղի կանանց, տարեցների համար ճակատագրական նշանակություն։ Եկեք այսօր մենք բոլորս միասին համախմբվենք եւ օգնենք Արցախի մեր հայրենակիցներին, թույլ չտանք նրանց ստեղծված իրավիճակի արդյունքում, շրջափակման արդյունքում զրկվել առողջապահության տարրական հասանելիությունից։ Մենք դա կարող ենք անել, մենք միասնական ենք, մենք հզոր ենք, աշխարհի որ մասում էլ որ լինենք, մենք հայերս բազմիցս ապացուցել ենք աշխարհին, որ մեր հայրենիքի ու Արցախի համար ամենադժվար ու ճակատագրական պահերին մենք կարող ենք աշխարհին մեր ձայնն ու ուժը լսելի դարձնել։
The grit of the soil, the heat of the sun, the shadow of the mountain. A drive that began over 6,200 years ago, nurtured by hard work and real passion. Born of this earth, made by these hands, infused with the spirit of these people. Armenia's wine got us. Welcome back, and thank you for joining us for the Lifeline of Hope telethon benefiting the humanitarian crisis in Artsakh. Joining us now, this is Elizabeth Zorian. She is a registered nurse and a member of the executive board of the Armenian American Medical Society. She is also the chairwoman for the gala last night. Elizabeth, thank you for joining us. Thank you for having me. So last night we had a beautiful gala. This was at the Jonathan Club, where we raised, take a look at that, $176,000, $20 and counting. It was so inspiring to hear from Robert Avedisian, to hear from our honorees and the people that have been so heavily involved in the Artsakh cause. What was it like for you working directly with the organization for the gala to bring all of this together? It was definitely a humbling experience. We were gathered celebrating our honorees, but at the same time keeping in mind the fundraising purpose was our brothers and sisters who could not be celebrating anything at this point. They are just struggling for their day-to-day bread to feed their children, medications, as you said, to bring their children's fevers down, blood pressure medications, as Dr. Balyan said, just basic, simple human needs. So it was truly humbling. It was inspiring to see all of our community leaders, physicians, nurses, researchers, scientists, all there believing in the cause, believing in the Armenian American Medical Society and AMIC and all that we are doing to truly help our brothers and sisters in Artsakh. As the Honorable Robert Avedisian said, Artsakh is not just a digit, not just a finger on your hand, but it is the heart and the soul of the Armenian population. So seeing that room full of very respectable individuals in our community, believing in the cause, believing in Artsakh, and raising these funds gives me the hope that we can raise, as Elina said, $2 per individual Armenian in Artsakh. $240,000 is our goal. We're getting there. We're close. Please keep giving. Please trust. Please believe. And please continue to help. I just want to point out that everyone that works for the Armenian American Medical Society, you are volunteers, and you've given your time, your blood, sweat, and tears to this organization, specifically to the gala last night. It was not an easy event to plan, to rally all these people together, these community members, professionals, doctors, nurses, people who trust this organization. And these are some of the most talented, intellectual people in our community. And if they trust the AAMS, you should too. I'm giving my time to be here today as well. And it was so inspiring yesterday to see all those tickets coming in, $5,000 donation, a $1,000 donation, a $10,000 donation. But please do not let that intimidate you. We are not necessarily looking for big ticket numbers here. We are looking for anything that you can give, even if it is $50, even if it is $20, $100, it does not matter. Any amount will make this number go up, and that's what we want to reach today. $240,000, that is our goal. It is not a huge goal when you look at the crisis in Artsakh and exactly what they need. They need millions, but we're not asking for that. Well, if you'd like to give, we'll take it. But we are asking for a reasonable amount of money that is going to give them medical need, medicine, life-saving medicine, to buy them time while they endure the situation right now, the blockade, which has gone on for 4 months, 4 weeks, and 3 days. It is an unthinkable situation. And so yesterday, people were giving. Isn't it great to see that people are still motivated? They are not jaded by all these organizations. They are still motivated to give. What was it like for you yesterday? It was actually a phenomenal feeling. I walked in there not knowing what to expect. There are many organizations asking for help and asking for money. It was truly moving to see those cards coming in, to see the QR codes, to see the names and the dollar amounts coming in. And as Alina said, every dollar counts. $5, $10, $100. No amount is too small. But it truly was moving to see that room and the activity and the commotion and the volunteers walking around picking up cards, bringing them up to us trying to read the names quickly enough to get them on the screens to show our appreciation and our thanks. So
the fact that everybody is still there, showing up, trusting, donating, giving, and feeling the need, feeling the pain. And if we each do our little part, we would collectively make a huge difference for those who really are stranded. Right. And you are the secretary for the AAMS. Let's talk about the financials. The money we raised today, where is that going exactly? How much of it is going? How soon will it get to Artsakh? As Dr. Barkhudarian, our president, mentioned earlier today, we have been working very closely with our AIM Fund compatriot in Armenia. They have an office here with Dr. Salpi Akarakian. You heard her this morning. We are working with Salpi's office in Armenia to transfer the funds. Some medications that the AAMS has already funded have been purchased. They are now in the Ministry of Health in Armenia, waiting to be transferred over to Artsakh via the International Red Cross. We're just hoping to be able to provide as many medications as possible. The medications are being purchased in Yerevan, so we don't have to worry about shipping the supplies over there, so that will definitely cut down on delivery time. So we're hoping that as soon as we can get those medications safely purchased and transferred, they'll get into their hands as quickly as possible. It's so nice to hear that the infrastructure is already in place. And the Armenian American Medical Society, this is not your first year. You have been actively helping humanitarian causes all over the world since the inception of the organization, which goes back 3 decades. Tell us about that, about your experience specifically in being able to get to these hard-to-reach places and get the humanitarian aid to people. It's actually, I have been a member of AAMS for many years, but I was elected to the board February of 2020. 2020, as all of us know, was a very dark year. I joined the board anticipating to do the things we'd been doing, and we had to pivot with COVID a month later. Being able to actually see the impact that the AAMS had in a lot of education, a lot of teaching. The community turned to us, whether it was the community here in Los Angeles or the community in Armenia and Artsakh. What do? What does this mean? How do we help our people? How do we survive? As you may have seen in the video earlier, AAMS was instrumental in a lot of the education in Armenia, but we also were able to collect funds, again, with your support, the community support here, and the Armenian Medical Association's nationwide and worldwide through AMIC. We were able to raise $750,000 to rebuild the oxygen generator system in Armenia to provide oxygen to Armenia and to Artsakh and to the entire region. That was one slight example of one huge thing we were able to do with the small donations that came our way. That was one tiny example, but that was how I first got into. There are so many examples, and it's such a wonderful position that I am in, that I get asked to host these events and to get involved, because there are so many organizations out there, many worthy organizations, but every time I get asked to host an event or to do a story, it's a wonderful opportunity for me to learn about what you do, who you help, how you get the resources to the people who need them. And I am so thankful that I was introduced to the Armenian American Medical Society to learn about your organization. I trust this organization. I am asking you to do the exact same thing. Give what you can today. We are raising money. It is not a huge amount of money. We're almost there. We're looking for $240,000. That's $2 for every citizen in Artsakh, 120,000 men, women, and children who need our help now more than ever. So please take a look at your screen. This is the phone number we want you to call. Our volunteers are standing by. That number is 818-688-4477. You can also follow the QR codes on the screen and donate digitally. I would now like to send it over to Varuid, but before that, Elizabeth Zorian, thank you so much for joining us for your insight. Thank you for having me. Ես կրկին ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին ու բոլոր նրանց, ովքեր շարունակում են հետևել Ամերիկահայ բժշկական միության այս հեռուստամարաթոնին։ Շնորհակալություն եմ հայտնում Էլինային, իմ գործընկերուհուն, ու բոլոր այն գործընկերներին, ովքեր հնարավորություն են դարձնում այս կարևոր նախաձեռնությունը, եւ այս պահից արդեն մենք շարունակում ենք, հարգելի հեռուստադիտողներ, խոսել այն կարևոր աջակցության ծրագրերի մասին, որոնք Ամերիկահայ բժշկական միությունն է իրականացրել ու իրականացնելու է շնորհիվ ձեր նվիրատվությունների։ Նախքան իմ հյուրին կներկայացնեմ, եւս մեկ անգամ ուզում եմ խնդրել, հորդորել եւ կոչ անել բոլորիդ, որ շարունակեք նվիրատվությունները։ 818 688 4477 հեռախոսահամարը գործում է հենց հիմա ձեզ համար,
որ պահին հեռուստաէկրաններին տեսնեք այս հեռուստամարաթոնը, անմիջապես կարող եք ձեր նվիրատվությունը կատարել Արցախի մեր այն հայրենակիցների համար, ովքեր արդեն շուրջ 5 ամիս շրջափակման մեջ են ու զրկված են առաջին անհրաժեշտության բոլոր պարագաներից, ինչպես գիտեք, սնունդը արդեն կտրոններով է, ինչպես գիտեք, էլեկտրաէներգիայի մատակարարումը ընդհատումներով է, ինչպես գիտեք, մենք նաև վառելիքի խնդիր ունենք այնտեղ ու մեր հայրենակիցները ամենակարևորն է, բուժօգնությունից զրկված են հնարավոր բոլոր պարագաների բացակայության պատճառով։ Հենց հիմա թույլ տվեք ներկայացնել նաև իմ զրուցակցին, այստեղ է American Healthcare System-ի հիմնադիր տնօրեն, ամերիկահայ մեծանուն բարերար, հասարակական գործիչ Մայք Սարյանը։ Մայք, բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչպես եք։ Շնորհակալություն այստեղ լինելու համար ու նաև շնորհակալություն ամերիկահայ բժշկական միությանն աջակցելու համար։ Թույլ տվեք զրույցը սկսել շնորհավորելով ձեզ, վերջերս արժանացաք Կիլիկիո ասպետ բարձր շքանշանին Մեծիտանն Կիլիկիո կաթողիկոս Արամ Առաջինի կողմից, որը հավաստումն էր ձեր նվիրումի ու նաև ձեզ նման այն մեր հայրենակիցների նվիրումի, ովքեր չեն դադարում աջակցել մեր հայրենիքին, Արցախին ու Հայաստանին, ովքեր հոգատար են մեր հայրենակիցների նկատմամբ։ Շնորհակալություն ձեզ ու նաև ուզում եմ դուք զրույցը սկսեք պատմելով Արցախ կատարած ձեր շրջագայության մասին։ Նախ շնորհակալ եմ ձեր լավ խոսքերուն համար։ Իսկապես ես դխուր եմ, ոչ թե որ ուրախ եմ, որ ասպետի բաշտոնը ստացա վեհապարին կողմէ, որտեղ դխուր եմ մեր ժողովրդի վիճակին համար։ Մեր ժողովրդին վիճակը այսօր շատ վատ վիճակի մեջ ենք։ Կնամ ասել, որ առաջին անգամ լալով մեր հայ ցեղասպանության վերջ ունենք այդպեսի վիճակ, որ մեր լման 120,000 ժողովուրդը հաջորդ ցեղասպանության առջև կգտնվի։ Ես այցելեցի Արցախ, իսկապես ինձ համար մեր հրճվանք էր այցելել Արցախ, այցելել նա Հայաստան առաջին անգամ լալով, մոտավորապես Հայաստան ունի 43 հիվանդանոցներ, այցելեցի 30 հատը։ Իսկ Արցախի հիվանդանոցը, երբ որ այցելեցի, մենք լավ հիվանդանոց սարքած էինք Արցախի մեջ, ունենք պետք եղած տեղորայքը եւ կորձիկները, դժբախտաբար ասպադրազմի ընթացքին հիվանդանոցը pretty գործանված վիճակի մեջ է, հատկապես աս 133 օրերը, որ մենք պաշարված ենք, որևէ սնունդ, թեղորայք կամ որևէ բաներ չունենք։ Մեր ժողովուրդը կրնամ ասել թե հարաճիգա ցեղասպանյան առջև կգտնվի։ Ինչ կրնան գնել մենք որպես ամերիկահայեր, որպես բժշկական միության մեջ։ Նախ շնորհակալություն կուզեմ հայտնել այս տելեֆոնին համար, պիտի օգնեք մեր ժողովրդին դեր, մեր ժողովուրդը իսկապես մեր գարիկը պետքություն ունի եւ իրենք կսպասեն մեզ մեր օգնություն։ Առանց մեր օգնության չեմ կարծել, որ մեր ժողովուրդը պիտի կրնա ապրիլ Արցախի մեջ։ Շնորհակալություն Մայք, պատերազմի օրերին մենք ռազմական հանցագործությունները, եթե սկսենք թվարկել շատ երկար կտևի, ամենացավալին ու ցավալիներից մեկը նաև հիվանդանոցների թիրախավորումներ թշնամու կողմից, մենք դա տեսանք, ավիրումը տեսանք ու նաև հիմա տեսնում ենք, եթե մեզ ասեին, որ Արցախում լինելու է շրջափակում ներկայիս ժամանակաշրջանում քաղաքակիրթ աշխարհի աչքի առաջ մենք դժվար թե հավատայինք։ Ձեր աջակցությունը մեր հայրենիքին երկար տարիների պատմություն ունի։ Այս ընթացքում այո, շատ կարևոր կետ նշեցիք, ցավոք մենք շարունակում ենք աջակցության ծրագրերը, բայց նաև ոգևորող հանգամանք կա մեր հայրենակիցների միասնականությունը։ Այս տարիների ընթացքում ձեր տեսածն եմ ուզում ասեք ու ներկայացնեք նաև մեր հեռուստադիտողներին, որքանով է կարևոր, որ համախմբվենք եւ օգնենք մեր հայրենակիցներին։ Շատ կարևոր է մենք լման սպիրկի մեջ ամբողջ միասնագար Արցախի եւ Հայաստանի հետ, որտեղ այդտեղի ժողովուրդը կսպասի մեր օգնության, մեր աջակցության, նույնիսկ տրամական չէ, բարոյական ցեվով մենք իրենք օգնենք, կսպասեն մեր ժողովրդի օգնության ասհերու ափերեն, որտեղ առանց մեր օժանդակության իրենց չեմ կարծել, որ պիտի գնան հաջողի այդտեղ։ Մայք, դուք բժշկական ոլորտի ամենահեղինակավոր ամերիկահայ անուններից մեկն եք, ով այս տարիների ընթացքում առհասարակ բժշկական կառավարման եւ բիզնես մենեջմենթի տեսանկյունից բավականին մեծ աշխատանք է կատարել։ Ինչ է պետք մեր հայրենիքին հենց հիմա ու առավել եւս Արցախին աջակցության համար։ Դուք եղել եք այնտեղ, տեսել եք, հատկապես պատերազմից հետո այն ինչ մենք բոլորս տեսել ենք, բավականին մտահոգիչ է։ Ինչի կարիք կարող է լինել հենց հիմա Արցախում բժշկական տեսանկյունից։ Այսինքն մեր գարիկները շատ են։
այսինքն պատերազմեն առաջ գարիկներ ունեն, կրնաս երևակայալ պատերազմեն վերջը մեր գարիկները անչափ շատ են թե Հայաստանի մեջ, թե Արցախի մեջ։ Մենք ունենք մոտ 43 հիվանդանոցներ Հայաստանի մեջ, մոտավորապես մեծամասնությունը բեք գարիկ ունենք թեղորայքի կամ վերջին կորձիկներու եւ այլն։ Իսկ Արցախի մեջ ինչ է։ Ունենք մեծ հիվանդանոցը, որ գարկված էր Մոսկվայի հայ բիզնեսմենի միջոցով, սիրուն շենքեր, բայց ռմբագոզվեցավ, ինչպես որ հասկացա ես։ Պետքություն ունենք թեղորայքի, պետքություն ունենք բոյեվը օգնության, որովհետև առանց օգնության 133 օրեն վերջը շատ վատ վիճակի մեջ է այսօր մեր հիվանդանոց եւ հիվանդները, այսինքն ինչ որ կգադարվի Արցախի մեջ իսկապես կգարձեմ թե մեր հաջորդ ցեղասպանությունն է։ Ունեցանք մենք ցեղասպանություն 1915-ին, բայց այսօր երկրորդ ցեղասպանության սեմին ենք։ Ադե պատճառը որ այսօր նախշարականում կուզեմ հայտնել հայ-ամերիկյան միության, որ աստելոտանը հղացավ եւ պիտի օգնի Արցախի մեր ժողովրդին։ Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ 818 688 4477 հեռախոսահամարը ձեր էկրաններին է, դուք կարող եք զանգահարել նվիրատվություն կատարելու համար, նաև կարող եք QR կոդերը սկանավորել եւ այդ տարբերակով եւս աջակցություն տրամադրել։ Այս պահին մի փոքր ավելի է գումարը $177,000-ից մի քիչ ավելի հավաքագրվել է արդեն։ Ավելցնեմ ադոր վրա, ես $5,000 իմ գոմես կնվերադեմ, որ ավելնատ կոմարին վրա։ Շնորհակալություն Մայք Սարյանի կողմից $5,000 նվիրատվություն ամերիկահայ բժշկական միությանը հենց հիմա, ըստ էության թիվը փոխվում է արդեն ձեր շնորհիվ 182,000 ու մի քիչ ավելի։ Շնորհակալություն Մայք, մեր հայրենակիցները վստահաբար մեծ ոգևորություն կունենան տեսնելով այս նախագիծը ու նաև տեսնելով թե որքան են նվիրյալ բժիշկները հոգատար ու ինչ աշխատանք են կատարում մեր հայրենակիցներին օգնելու համար։ Իմ զրուցակիցը Մայք Սարյանն էր, հարգելի հեռուստադիտողներ։ Իսկ ես հիմա խոսքը փոխանցում եմ իմ գործընկերուհի Էլինա Աբովյանին։ Էլինա, It is so inspiring to see these donations coming in from our fellow attendees during this telethon. So that should inspire you to continue to donate. You are watching the Lifeline of Hope telethon. We are raising much needed funds to help the people of Artsakh, 120,000 people who desperately need your help. Right now, let us please turn our attention to a special message coming in from Vartan Tadevosyan, the Minister of Healthcare of Artsakh. Հարգելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ Արցախից եւ ուրախ եմ ունենալով այս հնարավորությունը խոսել բժշկական համակարգի խնդիրների եւ այն իրավիճակի մասին, որ մենք ունեցանք Արցախի հանրապետությունը հայտնվելով Ադրբեջանի կողմից արգելափակված ճանապարհին։ Մենք ունենք միակ ճանապարհը եւ երկար տարիներ օգտվել ենք այդ ճանապարհից մայր հայրենիքի հետ կապելու եւ ոչ միայն այցելելու, այլ նաեւ բոլոր տնտեսական հարցերը եւ բժշկական հարցերը լուծելու։ Բայց արդեն շուտով կլինի 5 ամիս, որ մենք հայտնվել ենք այն իրավիճակում, որ ընդհանրապես կապը կտրված է հայրենիքի հետ եւ պատկերացնում եք, որ չունենք աջակցություն Հայաստանի Հանրապետությունից, չկա դեղորայքների մուծում, չկա բժշկական մասնագետների այցելություն, չկա վերապատրաստում բժշկական մասնագետների եւ ամենակարևորը չեն կարողանում ուղարկել ծանր իրավիճակում հայտնված հայրենակիցներ, որոնք անհապաղ վիրահատվելու կամ անհապաղ բուժման կարիք ունեն Հայաստանի Հանրապետությունում կամ այլ երկրում։ Շնորհակալ լինենք Աստծուն, որ մենք ունենք հնարավորություն Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ համագործակցելով Հայաստան ուղարկել այն ծանր վիճակում հայտնված մեր հայրենակիցներին, որոնց անհապաղ անհրաժեշտություն է առաջացել տալ բժշկական օգնություն։ Եվ պատկերացրեք Արցախի բժշկական համակարգի վիճակը, որտեղ չկա հնարավորություն ստանալ համապատասխան քանակի դեղորայքներ, բժշկական սարքավորումներ, մասնագետների, նեղ մասնագետների այցելություն եւ այս իրավիճակում հիվանդների եւ բուժվողների մեր շահառուների վիճակը օրորի ավելի վատանում էր։ Չկա մանկական կեր, մանկական սնունդ, չկա հանրության համար, ժողովրդի համար անհրաժեշտ սնունդ եւ բարենամթերք։ Եվ
այս 5 ամիսների ընթացքում շնորհակալ լինենք բոլոր այն մարդկանց, որոնք ջանք ու եռանդ չխնայեցին եւ բժշկական հաստատություններում եւ այլ հաստատություններում ամբողջ մեր ժողովուրդը ըմբռնումով մոտենալով իրավիճակին պայքարեց եւ անցկացրեց այս դաժան եւ դժվար ձմեռ, որ չկար ջերուցում, ձմեռ, որ չկար էլեկտրականություն եւ ձմեռ, որ չկար դիզվառելիք, որպեսզի իրենց առօրյա հոգսերը հոգան, աշխատանքները կազմակերպեն։ Եվ մենք հիմա հայտնված ենք իրավիճակում, որ շարունակաբար եւ չգիտենք վաղը մեզ ինչ է սպասում եւ որքան կշարունակվի այս ամեն ինչը։ Հիվանդները, այն ծանր հիվանդները, որոնք գտնվում են մեր բուժ հաստատություններում, հնարավորություն ունենք որոշ մասը ուղարկել Հայաստանի Հանրապետություն կամ այլ երկիր, բայց չունենք հնարավորություն հրավիրել նեղ մասնագետների, չունենք հնարավորություն այստեղից ուղարկել մեր մասնագետները վերապատրաստվելու, չունենք հնարավորություն համապատասխան քանակի դեղորայք ստանալու եւ կազմակերպելու մեր բժշկական աշխատանքները։ Եվ հայտնվել ենք մի իրավիճակում, որտեղ կանգնացված է ամբողջությամբ պլանային վիրահատությունները երկար ժամանակ եւ վերջին ժամանակներից միայն սկսվեց որոշակի աշխատանքներ կատարել այդ ուղղությամբ։ Ես ուզում եմ առիթից օգտվել շնորհակալություն հայտնել բոլոր այն բժիշկներին եւ բժշկական աշխատողներին, որոնք իրենց նվիրումով փառքով դուրս եկան այս իրավիճակից եւ վստահ եմ ավելին կանեն ապագայում էլ։ Ուզում եմ ձեզ դիմել խնդրանքով եւ ակնկալիքով շարունակական հետևողական աջակից լինեք մեր աշխատանքներին եւ համագործակցենք միասին, որովհետեւ հայտնվել ենք այն իրավիճակում, որ պետք է այս իրավիճակից դուրս գանք միասին եւ համատեղ ջանքերով։ Շնորհակալություն ձեզ։ Our next guest, we are joined by Zhenya Tamasyan-Papazian. She is the Vice President of the Armenian American Medical Society. She is also a board member. Thank you so much for joining us for this program. Thank you, Alina John. You are also a pharmacist, so you know firsthand just how critical medication is for people, especially people that take medication every single day. What inspires you to be a part of this mission? What inspires me to be part of this mission is actually our amazing organization that we've been working so hard, every single one, our community, our members. Everyone wants to help. Everyone wants to be there for Artsakh, for our sisters and brothers. This is a very crucial and critical time. As you know, the blockade has been going on for 5 months, and these are basic life necessities that are absolutely needed for elderly, for children, for families. So we're all making a joint effort to make this happen, and we will make it happen, that's for sure. We have the means, we have the resources, and we have the mechanism of doing it. Absolutely, we will make it happen. So much was raised last night during the gala, where we dedicated the evening to two very prominent doctors here in Los Angeles, Dr. Armand Dorian and Dr. George Malikian. Both of them have made several missions to Armenia and to Artsakh to provide medical necessities, equipment, to create the infrastructure for some of these vital essentials to get to those regions. Now, looking at the telethon today, what do you think is the #1 plea that you have to the audience? Why should they donate? Why should they trust your organization that you are a part of, that you are representing? Because our organization has a track record. We've been around for 38 years. We've been very active with every single issue that comes up with Armenia and Artsakh. We take the first step, we get other organizations involved, and we make this project happen because this is absolutely humanitarian aid. It's absolutely necessary for them to survive. So my inspiration comes from me being a pharmacist. I really want to help, and as Dr. Dorian said yesterday, you learn, you earn, and you give. I think giving is the best blessing you have. If you have the ability to give, absolutely, you have to give. That's the biggest reward in life. We are all in a position where we can give, whether it's with our time, with our resources, or with just a little bit of money. And that's really what we're asking for. Give whatever you can. It does not have to be a huge amount. Huge amounts are welcome as well. We definitely want to reach our goal and even exceed the goal. And I know it's possible. We have so many incredible people within our diaspora that truly care. And let's face it, at the end of the day, we all have money that we have to give. This is tax-deductible money. These are donations that are going to a good cause, a trusted organization. And what better cause than the people of Artsakh, who
We cannot guarantee their destiny. We don't know where they will call home over the next few years, but the least that we can do, just looking at the next 6 months, looking at the next year, the least we can do is provide them with medicine, baby formula, certain things just to help them get by through their day-to-day. Absolutely, Elena John, I really appreciate it. You're absolutely right. I'm going to switch my speech to Armenian, if that's okay. Yeah, thank you so much. Ողջույն սիրելի հայրենակիցներ, շնորհակալ ենք, որ այսօր մասնակցում եք մեր live եթերում, Տելետոնին։ Մեր նպատակն է այսօր, որ մեր Արցախի ժողովրդի գոյատևման հարցով առանց Արցախի Հայաստան չկա եւ առանց Հայաստանի Արցախ չկա։ Այսօր նույնիսկ շրջափակման մեջ մեր Արցախի ժողովուրդը գոյատևում են եւ իրենք միշտ հույսերին չեն կտրում, պետք է շարունակենք այս գոյատևման պայքարը։ Սա հայկական ինքնությունն է։ Մենք պետք է իրենց ուժ տալով եւ իրենց առողջությունը ապահովելով մենք շարունակենք մեր պայքարը։ Այսօր մեր թշնամիները կսպասեն, որ մենք հուսահատենք եւ բաց անցնենք, բայց որպես առողջապահական ոլորտի մասնակիցներ, մենք կբերենք մեր մասնակցությունը եւ հոգ տանենք մեր Արցախի ժողովրդին եւ որպեսզի անոնք ապրին, դիմադրեն, գոյանան եւ պայքարեն մեր հայրենի հողի վրա։ Սիրելիներ, պարտության մատնությունը Պարտության հոգեբանությունը պետք է մերժենք։ Մենք իրավունք չունենք լքել մեր Արցախի հայրենակիցներին եւ պետք է ոտքի կանգնենք Արցախի համար, հավերժական Հայաստանի համար։ Եվ այս հոգեով շնչված ես կուզեմ ասմունքել Պայրուս Սևակին մի հատ փոքր բանաստեղծություն, որ շատ գեղեցիկ է եւ այսպեսով մենք հիշենք, որ ինչու ենք այստեղ այսօր, որովհետեւ մենք հայ ենք։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք կերատասում, պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում, երկինքը իր ճիշտ պատժեն է հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել, պարզապես Նարեկն այստեղ է ծնվել, պարզապես գիտենք ժայրից վանք քերտել, քարից շինել ցուկ եւ թրջուն կավից, ուսուցման համար եւ աշակերտել, գեղեցիկին, բարուն, վսեմին ու լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք կերատասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես մենք շատ ենք այրուն հեղել, պարզապես մենք մեր թարավոր կյանքում, երբ եղել ենք շատ ու եղել կյանքուն, ոչ ոք չի դուժել զարկից մեր փասկի, եթե դիրել ենք լոկ մեր քիրքերով, եթե սիրել ենք լոկ մեր ցիրքերով։ Պարզապես մահն է մեզ սիրահարվել, իսկ մենք ինքնական մահին չենք տրվել, Եվ երբ ճարահատ մեր հողն ենք թողել, ուր էլ որ հասել, որտեղ են եղել, չանացել ենք մենք ամենքի համար, շինել ենք ամուրջ, կապել ենք կամար, ամենտեղ հերկել, հասրել բերքեր, ամենքի համար տվել միտք առած երկեր, պաշտպանել նրանց հոգևոր սրտից, ամենտեղ թողել մեր աչքից արցունք, մեր հոգուց մասունք, եւ նշխար սրտից։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցվել, ուրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աչակից, մեկի փոխարեն 10 հատուցելով։ Բայց եթե կամենան մեզ բռնի վարել, մենք գիտենք մխալ ու կրակ մարել։ Մենք մեզ ոչ մեկից չենք կերատասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, եւ ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք ու դեռ շատանանք։ So beautiful, Zhenya Jan. Thank you so much. Ed bareri sovratsնում եմ իմ բարիկներին, and they both go to an Armenian school, եւ հպարտանում են հայ լինելով, but we can't just teach our children to be Armenian.
and end it there. We have to actually give to what is Armenia. It's not just a thought in the air. It's not just an idea. It's a place, and that place is inhabited by people. If those people are not able to survive, we have no Armenia, and we have no cause, we have no soul, we have no reason, and no reason for our children to be inspired. My 6-year-old son knows where Armenia is. He goes to an Armenian school. He learns the very poems that you just read and shared with us, and it's so special to know that we are carrying this down through the generations. You learned this, no doubt, from your parents and from your great-grandparents. And that is what we are giving to the next generation, this idea of Armenia. It's not enough to be hayasid. You have to actually give when it matters. And today matters because 120,000 people are relying on us. They have nowhere to go. They have no access to help. They have one road, and that road has been blocked now for nearly 5 months. There are mothers who cannot get medication to their children. The last thing on their mind is teaching a poem to their child because they have bigger things to worry about, things that we can't even think about because on a daily basis we take it all for granted. We are so privileged. We are standing here, we are healthy, and we are able to speak to you, and we hope that our message resonates today, that you have to give. It is so dire. It is so important. Give what you can. There is the number right there on your screen, 1-800 688-4477. There are also the QR codes you can give electronically. I'd like to now send it over to my colleague, Varuid. Էլինա, տպավորված ենք ու հուզված Ժենյա եւ քեզ եւս ուզում ենք շնորհակալություն հայտնել ու նաեւ ուզում եմ մեր հեռուստադիտողներին տեղեկացնել Ժենյային զուգահեռ բանաստեղծությունը շշնջում էր իմ զրուցակիցը ում հենց հիմա ես կներկայացնեմ ու ակամայից հարց է առաջանում թե ինչքան կարեւոր է աշխարհում հայ լինելը, հայ մնալը, թե ինչքան մեծ մարտահրավեր է դա, բայց ինչպես բանաստեղծության մեջ է նշվում, մենք ամեն ինչ կարող ենք միասին միասնական ու մենք կարող ենք եւ կրակը մարել, մենք կարող ենք աշխարհն ու սարերը շրջել, եթե միասին ենք, որովհետեւ մենք հայ ենք ու մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում։ Թույլ տվեք ներկայացնել իմ զրուցակցին, ինձ հետ է իմունային համակարգերի բուժման մասնագետ, բժիշկ Շերվին Հարիրին, ով նաեւ ամերիկահայ բժշկական միության գործադիր խորհրդի անդամ է։ Շնորհակալություն ձեզ այստեղ լինելու համար, ողջունում եմ ձեզ ու նաև շնորհակալություն այս բանաստեղծությունը շշնջալու համար, սա իսկապես եւս մեկ ապացույց է, որ աշխարհի որ անկյունում էլ մենք լինենք, մենք հայ ենք ու մեր ինքնությունը մեզ համար առաջնայինն է։ Ինչքան կարևոր է ձեզ համար սա։ Հայ լինելը շատ կարևոր է, առաջինը ողջույն, շատ հուզված եմ այսօր այստեղ եմ եւ այս գեղեցիկ բանաստեղծությունը լսելուց հետո, որը ես էլ արտասանում էի, երբ փոքր էի, բայց օտար ափերում, Ամերիկայում ծնվել, բայց մեծացել եմ Եվրոպայում, եւ հայ լինելը միշտ շատ կարևոր է եղել, եւ այսօր իմ կարծիքով վրույ հայապահպանման օր է։ Շատ իսկապես վատ պայմանների մեջ է եղել Հայաստանը, ինչպես բոլորս գիտենք, Արցախը, մեր ազգը, եւ ամենաչնչին բանը, որ կարող ենք անել այսօր որպես հայ, որպես բժիշկ, որպես անձ, human being, օգնելն է մեր արցախցիներին ամենաչնչին եւ modest basic life necessity-ներով։ 3 տարեկանից գնում էի ցույցի թուրքերի դեմ, 4 տարեկանից, որտեվ շատ կային, այնտեղ մենք փոքրամասնություն էինք, գլենդելի պես չէր, այնց չենք մեծացել, բայց այստեղ զգում ենք տուն ենք, բայց երբ գնացի Հայաստան առաջի անգամ, որը իմ ամենամեծ փափակն էր 1997-ին, այդտեղ զգացի իսկապես մեր տունն է եւ իսկապես մենք մեկ ենք, Սփյուռքը եւ Հայաստանը մեկ է։ Ուրեմն այսօրվա նպատակը ինչ է։ Ինչպես ասացի, այսօրվա նպատակը հայապահպանումն է։ Այսօրվա նպատակն է, որ օգնենք մեր քույր եղբայրներին, որոնք իրենք են իսկական հայերը, իրենք են ուժեղ հայերը, իրենք մնում են այդ երկրի մեջ, որ պաշտպանեն ոչ միայն Արցախը, բայց մեր պատմությունը, մեր գոյություն ունենալը որպես հայ։ Ով որ ինչքան կարող է օգնի, խնդրում եմ օգնեք, $1, $100, $10 կարևոր չէ։ Ազգային օր է, ազգային խնդիր է եւ բոլորս որպես հայ պետք է մեր պարտքը տանք։ Դժբախտաբար ես Արցախ չեմ եղել, բայց վերջի անգամ գնացի World Congress-ն էր բժշկական եւ
ուրախությամբ խոսեցինք Հայաստանի բժիշկների հետ, դասավանդեցինք ալերգիայի եւ immunology-ի նորույթների մասին, շատ հաճելի էր եւ շատ ուրախ եմ երեխաներս առաջի անգամ լինելով Հայաստանը տեսան։ Ուրեմն խնդրում եմ ձեզնից, սիրելի հայ համայնք, գիտեմ, որ շատերս մտածում ենք, օքեյ, մենք պատրաստ ենք նվիրել դրամ Հայաստանին, բայց ուղղակի հասնում է այդ դրամը այնտեղ, հասնում է ճիշտ մարդկանց ձեռքը։ Ամերիկահայ բժշկական միությունը 100%-ով ձեզ ուզում է շեշտել, որ մենք ամեն ձևի ինչ չանալներով, որ պետք է եղել, verify ենք արել եւ ճիշտ ձևով արդեն որոշ մասը դրամը ուղարկել ենք եւ արդեն դեղերը արել ենք։ Դեղ է պետք, կերակուրներ են պետք, infant formula է պետք, basic necessities, արեք օգնենք միասին մեր ազգին, մեր Արցախին։ Շնորհակալություն ձեզ, ես լսում եմ ուշադիր ու փորձում եմ պատկերացնել, թե ինչպիսին պիտի լինի հայի դաստիարակությունը, ով մեծանում է Սփյուռքում, բայց միևնույն ժամանակ սևեռումը հայրենիքն ու Հայաստանն է։ Դրա համար եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել, որովհետեւ սա կարևոր օրինակ է ցույց տալու, որ աշխարհում մեծ ճանապարհ անցնելուց հետո, մասնագիտական մեծ փորձություններ ու փորձառություն անցնելուց հետո հայերը կարողանում են իրենց սովորածը աշխարհին հետ վերադարձնել ու ամենակարևորն է վերադարձնել մեր հայրենակիցներին։ Սա ամենակարևոր օրինակներից մեկն է, ինչի ականատեսը մենք լինում ենք նաև շնորհիվ Ամերիկահայ բժշկական միության։ Դուք եղել եք Հայաստանում, ինչպես նշեցիք, դասախոսություններ եք կարդացել իմունային համակարգերի, ալերգիաների եւ դրանց բուժման մասին, ընդհանուր տպավորություններից եմ ուզում խոսեք, թե մեր հայրենակիցները Հայաստանում որքանով են պատրաստ նորությունները ընդունել, որքանով են պատրաստ նորը սովորել եւ որքանով են պատրաստ ծառայել ժողովրդին։ Հայաստանի բժիշկները, նրսերը, պրոֆեսորները շատ խելացի եւ պատրաստված մարդիկ են իսկապես, ուղղակի միայն պրոբլեմը դա է, որ չկա որոշ տեխնոլոգի, չկա որոշ դեղեր, օրինակի համար, ալերգիայի ամենակարևոր ռեակցիան ինչ է, որ ուժեղ ռեակցիա լինում է, շատ թեթև simple դեղ է պետք, որ կարողանա մեկը, որ շատ ուժեղ ալերգի ունի, ինքը իրեն administer անի, դա, այդ դեղը չկա Հայաստանում այդ ձևով, ուրեմն բժիշկները շատ ուրախությամբ լսում են եւ սիրում են Սփյուռքի հայերի հետ, հայ բժիշկների հետ connection ունենալ եւ օգնություն ուզում են եւ իրենք պատրաստված են 100%-ով։ Շատ խելացի ազգ ենք եւ բժիշկները այնտեղ պատրաստ են օգնելու, բայց դրամի կողմից, տեխնոլոգիի կողմից, դեղերի կողմից դեռ շատ բաներ կան, որ պետք է եւ չեմ կարող երևակայել, թե Արցախը ինչքան ավելի պետք ունի։ Ես ուզում եմ այդ թեմային եւս անդրադառնանք, պատկերացրեք շրջափակման մեջ արդեն շուրջ 5 ամիս մեր հայրենակիցները զրկված են հնարավոր բոլոր տեսակի բժշկական միջոցներից ու նաեւ առաջին օգնության, ամենացավալին հենց սա է, առաջին օգնության պարագաներից, որի բացակայությունը ձեր կարծիքով, եթե ավելի ընդհանրական նայենք, ինչի է հանգեցնելու, ինչ կլինի, եթե մի քիչ էլ շարունակվի այս շրջափակումը։ Շատ վատ է կարող լինել, որևէ ազգ, որևէ խումբ ժողովուրդ, որ չի կարող իրեն basic necessity-ները ունենա, երեխաներ, ես իմ մասնագիտությանն եմ հիշում, մտածում եւ երեխաներ, որ allergy, basic need-երը պետք ունեն, եթե չլինի, մեծ մասը երեխա է, որ ունի ալերգիա, կարող են մահանալ, կարող են ուղղակի խայտարակ վիճակ է կարող լինի, արդեն վատ է, դրա համար մենք պետք է ջանանանք, եթե ուզում ենք իսկապես Արցախի առաջի հերթին ժողովրդին հասնենք, երկրորդ հերթին պահենք Արցախը, այս չնչին բաներով իրենց օգնել։ Եվ Կարմիր խաչի միջոցով ճիշտ ձև է Հայաստանի եւ Արցախի Ministry of Health-ի հետ ենք անշուշտ խոսել եւ կազմակերպել այս ամենը, ինչպես էլ գիտեք միությունների հետ Եվ կարծում եմ սա է ճիշտ ձևը, սա է ճիշտ ձևը, որ ամենակիչը այս basic բաները բերենք ընդեղ, բայց այո, շատ մեծ խնդիր է լինելու, եթե չկարողանանք ամենակիչը այս դեղերը, կերակուրը, infant formula-ները դեպի Արցախ ուղարկել։
Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, իմ զրուցակիցը բժիշկ Շերվին Հարիրին էր, ով իմունային համակարգերի հիվանդությունների բուժման լավագույն մասնագետներից մեկն է ու նաև Ամերիկահայ բժշկական միության գործադիր խորհրդի անդամ։ Շնորհակալություն ձեզ այստեղ լինելու եւ ձեր ծառայության համար, բժիշկների աշխատանքը ծառայություն է, մենք տեսել ենք պատերազմի օրերին մեր այն հայրենակիցներին, ովքեր լինելով Ամերիկահայ բժշկական միության ներկայացուցիչ, հսկայական աշխատանք են կատարել առաջնագծում իրենք իրենց չխնայելով։ Սա ամենակարևոր առանցքներից մեկն է, թե ինչքան մեր հայրենակիցները սրտացավություն ու հոգատարություն դրսևորեցին ոչ միայն պատերազմի 44 օրերի ընթացքում, այլ նաև դրանից առաջ ու հետո։ Այսքանով խոսքը փոխանցենք Էլինա Աբովյանին, իմ գործընկերուհուն։ Էլինա. Let's now again turn our attention to the number. Our volunteers are standing by to take in your donations. We are very close to our goal, and the goal is to even exceed that amount because the situation needs our help immediately. That number is 818-688-4477. You can also donate via the QR codes on your screen. But for now, let us please turn our attention to a very special message, and this is coming directly from Artsakh. Արդեն 5 ամիս ձգվող շրջափակումը բազում խնդիրներ է առաջացրել հանրապետության կենսագործունեության տարբեր ոլորտներում, այդ թվում նաև առողջապահության համակարգում։ Բնականոն աշխատանքին խանգարում են գազի եւ էլեկտրաէներգիայի անջատման առաջացրած խնդիրները։ Դժվարացել է նաև Երևանի մասնագիտական կենտրոնում բուժում ստանալու համար հիվանդների տեղափոխումը։ Դա իրականացվում է բացառապես Կարմիր խաչի միջազգային կոմիտեի օգնությամբ։ Պլանային վիրահատությունները շրջափակման պատճառով ամիսներ առաջ էին դադարեցվել, դրա հետևանքով խնդիրները շատացան։ Օրեր առաջ պլանային վիրահատությունները վերսկսվեցին։ Զգալի տոկոս այդ երեխաներից արդեն պլանայինից սրացումով բարդություններով վիրահատվել են մեր կենտրոնում արդեն անհետաձգելի ցուցումներով եւ ներկա այս իրավիճակը շարունակական բնույթ կրելով առաջացնում է շատ մեծ խնդիրներ, թե երեխաների, թե ծնողների եւ թե բնականաբար բուժազնագազմի համար։ Այդ ամենը հաղթահարելի կլիներ, եթե դրան զուգահեռ չզգացվեր նաև անհրաժեշտ բուժսարքավորումների պակասը, ասում է Արևիկ մանկական բուժմիավորման ղեկավարը եւ հավելում, երկրորդ անզգայացման սարքի առկայությունը հրամայական է։ Միակ բուժսարքավորումը աշխատում է գերծանրաբեռնված, բազմիցս վերանորոգված երկրորդ անզգայացման սարքի հետ հույս չեն կապում, ինչի պատճառով երկրորդ վիրահատարանի օգտագործումը գործնականում անհնար է, ասում է տնօրենը, արդյունքում լրացուցիչ հերթեր, ավելորդ լարվածություն։ Եթե մենք ունենում ենք երեխա 8 ամսեկան աճուկային ճողվածքով եւ ինքը հազիվ հասնում է իր հերթին, լացելով, սովածությանը հազիվ դիմանալով եւ այդ պահին ինչ որ կոտրվածքով կամ դժբախտ պատահարով երեխա է գալիս եւ վիրահատարանը բնականաբար զբաղեցնում է արդեն շտաբ ցուցումով երեխան, Ստեփանակերտի եւ ինչպես նաեւ Արցախի ամբողջ երեխաներին սպասարկող միակ վիրաբուժական բաժանմունքը պետք է որ չունենա ընդամենը մի հատ լիարժեք աշխատող նարկոզային սարք, երկրորդ սարքը փորձում ենք չաշխատացնել, որովհետև ինքը բացարձակ ապահով չի, ունի մի լիքը դատчикներ, որոնք չեն աշխատում եւ կյանքի համար շատ կարեւոր ցուցանիշներ ուղղակի իր վրա չեն արձանագրվում։ Նույն խնդիրը կա նաև հանրապետական բժշկական կենտրոնում։ Արդեն 2 տարի է ամբուլատոր պոլիկլինիկական ծառայության մասնաշենքում գտնվող համակարգչային շերտագրման սարքը չի աշխատում, գործնականում վերանորոգման ենթակա չի։ Համապատասխան սենյակը փաստորեն պարապուրդի է մատնված։ Փոխարենը ծանրաբեռնված է աշխատում ստացիոնար մասնաշենքում տեղադրված միակ համակարգչային շերտագրության սարքը, ստացիոնար բուժառուների հետ հետազոտելով նաև ամբուլատոր այցելուներին։ Այս սարքը հին է, ինքը եւ 2 տարուց ավելի չի աշխատում, այս պահին ինքը որպես թանգարային նմուշ է հայտ գալիս այստեղ եւ մենք որ ժամանակին օրական իրականացնում ենք 50-ից ավելի կոմպյուտերային շերտագրում, այս պահին հնարավորություն է ստեղծում մենակ մի սարքով իրականացնել օրական 20-25 պացիենտ իրականացնել նկարենք, որովհետև մենք չենք կարող այդ 50-ը նկարենք մեկ սարքով, որ ծանրաբերվածություն չունի, այս բլոկադա է ժամանակահատվում, քանի որ այդ էլ շարքից կհանենք եւ մենք կմնանք ընդհանրապես առանց սարքի։
Նաև շրջափակման պայմանավորված ավելի շատ հերթեր են գոյանում։ Հետազոտվելու եւ ախտորոշվելու համար հիվանդը ստիպված է շաբաթներով սպասել իր հերթին։ Ստեփանակերտի մոր եւ մանկան առողջության պահպանման կենտրոնը եւս աշխատում է հակառակ շրջափակման առաջացրած դժվարություններին եւ խոչընդոտներին։ Նեոնատալ բաժանմունքում ժամանակակից շարժական թվային ռենտգեն սարքը պահանջված է տարբեր խնդիրներով ծնված նորածիների ճշգրիտ ախտորոշման եւ բուժման համար։ Կենտրոնի տնօրենի խոսքով ստրեսային վիճակները չեն կարող չանդրադառնալ կանանց հղիության վրա։ Շրջափակման ընթացքում գրանցվել է վաղաժամ եւ բարդ ծննդաբերությունների թվի աճ։ Ծնվել են խորը անհաս, լուրջ շնչական խանգարում համախտանիշով նորածիններ, որոնց նկատմամբ պահանջվում է հատուկ օժանդակ բուժում։ Նրանք պետք է անցնեն ռենտգեն հետազոտություն, որի հնարավորությունը կենտրոնը չունի։ Լուրջ շնչական խանգարումների համախտանիշ ունեցող նորածինները պահանջում են պարբերաբար ռենտգեն հետազոտություն, որը մեզ մոտ կատարվում է ցավոք սրտի հին, շատ հին սարքով, որը չի տալիս լիարժեք պատկեր, որը չի տալիս նորմալ հնարավորություն, որ մասնագետները նորմալ եզրակացություն տրամադրեն մեր բուժող բժիշկներին, դրա համար շատ անհրաժեշտ է մեր բուժման ընթացքը կազմակերպելու համար ունենալ ժամանակակից թվային շարժական ռենտգեն ապարատ, որը հնարավորություն կտա մեր նորածինային բաժանմունքի մասնագետներին ավելի ճշգրիտ, ավելի հստակ, ավելի ժամանակին համապատասխան բուժման ընթացքը կազմակերպել։ Շրջափակման պայմաններում առավել սուր Արցախում դեղորայքի սարքավորումների պակասի հետ նաև մասնագետների պակասն է սկսել զգացվել։ Պետական բարեգործական ծրագրերի շրջանակում նեղ մասնագետները չեն կարողանում Արցախ այցելել արդեն 5 ամիս, շրջափակումից ի վեր։ Շնորհակալ եմ մեզ հետևելու եւ կատարած բոլոր նվիրատվությունների համար։ Անչափ շնորհակալ եմ բոլոր մեծ ու փոքր նվիրատուներից, առողջապահական հաստատություններից, բժիշկներից, շարքային քաղաքացիներից, ովքեր անցած ժամերի ընթացքում միացել են մեզ եւ իրենց նվիրատվությունների շնորհիվ ցանկանում են մասնակից դառնալ Արցախի մեր հայրենակիցների համար կենսական նշանակություն ունեցող առողջապահական խնդիրների լուծմանը։ Եվս մեկ անգամ հիշեցնեմ, որ էկրանի վրա երևացող հեռախոսահամարով կարող եք զանգահարել եւ կատարել ձեր նվիրատվությունները։ Յուրաքանչյուր նվիրատվություն ունենալու է կարևոր նշանակություն եւ այս թելեթոնի նախաձեռնողները մարդիկ են, բժիշկներ, առողջապահական ոլորտի մասնագետներ, ովքեր երկար տարիներ Հայաստանի ու Արցախի համար ամենակարևոր եւ ճակատագրական պահերին եղել են հայրենիքի կողքին, թե դեղորայքով, թե բժշկական սարքավորումներով, թե մասնագիտական խորհուրդներով առողջապահական ամենատարբեր խնդիրների լուծման գործում նրանք ունեցել են առանցքային եւ կարևոր նշանակություն։ Եվ այսօր եւս, երբ Արցախի մեր ավելի քան 120,000 հայրենակիցները շրջափակման մեջ են, նրանք չէին կարող անտարբեր լինել։ Դուք եւս անկախ գումարի չափից կարող եք կատարել ձեր նվիրատվությունները եւ օգնեք Արցախի մեր հայրենակիցներին չափազանց կարևոր այս եւ դժվար այս պահին։ Մեր հայրենակիցները արդեն շաբաթներ շարունակ շրջափակման մեջ են, զրկված են կենսական նշանակության, դեղորայքի, սննդամթերքի եւ այլ պարագաների հասանելիությունից։ Հայ-ամերիկյան բժշկական միության մասնագետներն արդեն կապի մեջ են Կարմիր խաչի, առողջապահության նախարարության մասնագետների հետ, դեղորայքը Միացյալ Նահանգներում արդեն հայթայթված է, միայն սպասվում են նվիրատվությունները եւ շատ արագ այդ ամենը կհասնի Արցախ։ Այս պահին արդեն ինձ է միացել հայ համայնքում անվանի բժիշկ Սիլվա Կարճիկյան, ում հետ խոսելու ենք կարևոր այս թելեթոնի նվիրատվությունների եւ Արցախի մեր հայրենակիցներին օգնելու համար։ Անցած տարիների ընթացքում դուք բազմիցս եղել եք Հայաստանում, դուք ինքներդ բազմիցս մասնակից եք եղել առողջապահական ամենատարբեր ծրագրերի իրականացմանը։ Դժվար այս պահին հումանիտար աջակցություն Արցախի մեր հայրենակիցներին որքան կարևոր է լինելու եւ որն է լինելու ձեր հիմնական խոսքն ու ուղերձը մեր հայրենակիցներին, որոնց հետ դուք ամեն օր շփվում եք եւ վստահ եմ նաեւ շատ հաճախ նրանցից եք լսում ինչպես կարող են օգնել Հայաստանին կամ ինչպես կարող են վստահել այս կամ այն կառույցին։ Շատ շնորհակալություն Արմինե ջան, շատ ուրախ եմ, որ ես այսօր այստեղ եմ։ Ես համարում եմ, որ սա ինձ համար մի նվեր է եւ ոչ թե միայն պատիվ, բայց նվեր, քանի որ մարդու համար իմ կարծիքով ամենամեծ արժեքներից մեկը ունենալ հնարավորություն ապրել միայն ոչ թե քեզ համար,
այլ ապրել, որպեսզի կարողանալ օգնել եւ նվիրել եւ տալ։ Դա կլինի ժամանակը, դա կլինի դրամը, դա կլինի գիտելիքը, դա կլինի մասնագիտությունը, ինչ ուզում ա լինի։ Ես ուզում եմ խոսել անձնապես մեր դիտողների հետ այսօր, նայած թե ինչ էկրանի առաջ եք դուք։ Եվ իմ ցանկությունն է, որ այս պարագային հասկանանք բոլորս իրար եւ հասկանանք, որ սա խնդրանք չի, այլ իմ կարծիքով համենայն դեպս ես միշտ իմ կարծիքն եմ խոսել Արմենե ջան եւ խոսում եմ հիմա նաեւ։ Սա խնդրանք չի, սա հնարավորություն է ամեն մի անհատի համար ունենալ հնարավորություն մասնակից լինելու մի մեծ գործի, որ շատ ավելի մեծ է, քան մենք բոլորս առանձնակին կարող ենք լինենք։ Եվ ես միշտ մտածել եմ եւ միշտ խորել եմ եւ իմ խորին համոզմունքն է, որ դրամը տալը դա ամենահեշտ գործն է, որ կարելի անել։ Ես երբեք չեմ համարել դրամը տալը ամենահեշտն է։ Նայեք, դուք փողոցում անցնում եք, տեսնում եք ինչ որ մի հատ հոմլես մարդ է։ Մի հատ անդրադարձեք ամեն մեկը, քանի անգամ ա եղել ձեր մոտ, որ ունեցել եք ցանկությունը հանել եւ տալու այդ դրամը։ Ինչն է ձեզ բրդել այդ ժամանակ, ինչի համար։ Իհարկե առաջի անգամ երբ որ ես լսեցի մեր կազմակերպությունից, որ ուզում են նորից տելեթոն անեն, ինչպես բոլորը ես ունեցա իմ կասկածները, ու ասի չէ, հա, էլի մի հատ տելեթոն։ Հիմա նորից ինչ եղավ, նորից տելեթոն։ Բայց հետո նամանավանդ այս ծանր պայմաններում, շատ խառը պայմաններում, որ մարդկանց մոտ եւ հույսը, եւ միտքը, որ հաջորդ օրը ինչ է բերելու, ոչ մեկը չգիտի։ Եթե կարծում եք, որ մենք այստեղ կանգնած ենք եւ բոլորս գիտենք մեր վաղվա օրը, սխալվում եք։ Ոչ մեկս էլ չգիտի, թե վաղվա օրը ինչ է լինելու։ Ոչ միայն անձամբ իմ հետ, ոչ միայն անձամբ իմ երեխաների հետ, ոչ միայն մեր երկրի հետ, այս երկրում, ոչ միայն մեր Հայաստանի հետ, ոչ միտեղ։ Մենք բոլորս էլ շփոթված ենք, բայց այդ շփոթվածության մեջ կան մարդիկ, որոնք համարվում են լիդերներ, իրենց ձևով, որոնք ունեն հստակ նպատակ, թե ինչ է իրենց երազանքը։ Եվ այդ երազանքն է, այդ երկար մեծ ճանապարհն է։ Եթե կարծում ենք, որ սա ամենադժվար ժամանակն է մեր հայրենիքի համար, կցանկանայի գնաք հետ հարյուրավոր տարիներ եւ հիշեք ձեր տատիկների, պապիկների պատմությունները։ Արդյոք այն ժամանակ, որ իրանք փախնում էին եւ չգիտեին ուր էին գնում եւ չգիտեին ինչ են անում, իրանք ավելի հեշտ էին, ավելի լավ են։ Այսօր մենք կապ ունենք իրար հետ։ Այսօր մենք կարող ենք խոսենք մեկս մեկի հետ։ Այսօր մենք կարող ենք ցավակցենք մեկին եւ տանք։ Իսկ այն ժամանակները չի եղել կապը։ Մարդիկ մենակ անապատներում, տարմիսներով, շաբաթներով գնացել են առանց իմանալու ճանապարհը որտեղ է եւ ուր են հասնելու։ Իսկ ես բոլորի նման ունեցա իհարկե իմ թերահավատությունը, որ նորից դրամ եւ ինչի համար, արդյոք չպետք է վատնվի այդ դրամը, արդյոք քաղաքականության Ազնվորեն ասեմ, այսօր կանգնած ենք այստեղ հավաքված ենք այս գործի համար, ամեն մեկից հետ եթե առանձին խոսեք, մենք բոլորս կունենանք մեր անձնական կարծիքը, քաղաքական, ստրատեգիական եւ ամեն ինչ։ Եվ կկռվենք, մինչեւ որ իրար կամ պատվենք, կկոպտենք եւ դուրս կգանք։ Բայց մի հատ ուրիշ բանի վրա ոչ մեկս չեն կռվի եւ չեն կասկածի, դա այն է, որ երբ որ մարդկանց պետք է հումանիտար, անձնական, բժշկական խնամքը պետք է հոգեբանական խնամքը եւ այդտեղ սատար կանգնելը մենք բոլորս էլ կգանք համաձայն դրան։ Հիմա հայրենասիրություն այսօրվա դրությամբ դնում են հարցականի տակ։ Ես չգիտեմ դա ինչ է, որ մեկիդ համար եւ որտեղ է գալիս, բայց ես գիտեմ մի բան, որ ամեն մեկից հոգու մեջ մենք բոլորս ծնվել ենք, մեծացել ենք մեր հայրերի, մեր տատիկների եւ պապիկների հետ, որոնք մեզ անընդհատ հիշեցրել են եւ սովորացրել են, որ լինենք compassionate, ունենանք գթություն, ունենանք հնարավորություն մարդկանց լսելու, մարդկանց ցավը տեսնելու, մարդկանց ցավը զգալու եւ այդ ժամանակ ամեն մեկը ինչ որ կարող եք անել կարողանաք անել։ Միշտ ասում են, երբ որ շատ մեծ դժվարություններ ա լինում, դրանց մեջ էլ նայել լինում է հնարավորություններ։ Ասի հնարավորություն է, որ ամեն մեկից համար փակեն այդ մտքերը, որոնք կասկածամտության են։ Փակեն պատուհան այդ դուռը, որ բերում է իրանց կասկածելու, բամբասելու, խոսելու, ասելու, ինչ որ այա։ Ոչ մեկը չի մեղադրում, իրավունք ունենք ինչ որ ձևով։
բայց իրավունք չունենք շարունակաբար դրա մասին խոսելու եւ դրա վրա գնալու։ Դրա փոխարեն մենք բոլորս ամեն մեկս ով որ կա, ով որ հիմա ինձ լսում է, խնդրում եմ այդ պատուհանները փակեք։ Ես իմս արեցի իմ աշխատանքը, ինչ ձևով։ Ես ուզեցա վստահեմ, որ նպատակը ճիշտ է մեկ։ Երկրորդ ուզեցա վստահեմ, որ կարիքը կա, այո։ Երրորդ ուզեցա վստահեմ, որ նրանք, ովքեր որ պետք է կատարեն այս նպատակը, արդեն ունեն ինչ-որ մի հատ պատմություն, ունեն ինչ-որ մի հատ բիոգրաֆիա, ունեն բան, որ կարողացել են վերցնեն գումարները, կարողացել են հայթայթեն ճիշտ նպատակը եւ կարողացել են վերջացնել գործը այնտեղ, որտեղ որ պետք է վերջի կետը։ Այդ մասը։ Երրորդը արդեն մտածելու չկա։ Շերտերը կլինի դա քաղաքական, կլինի ստրատեգիական, թողեք նրանց ովքեր որ կանեն։ Այսօրվա դրությամբ ես ինքս որպես անհատ, ես ինքս որպես բժիշկ, ես ինքս որպես մայր, տատիկ, ինչ ուզում եք ասեք, ձեզ հարազատ ընտանիքի, ձեզ նման, ես մտածում եմ, ինչ է իմ հաջորդ քայլը։ Ամենաիմ լավագույն հաջորդ քայլը ինչ կլինի։ Ամենալավագույն հաջորդ քայլը կլինի, ընկերներ ջան, ուզում եմ ասեմ, տամ այդ նվերը ձեզ, ոչ թե խնդրեմ, որ դուք տաք, այլ այդ նվերը ձեզ տամ, այդ հնարավորությունը ձեզ տամ, բացեք ձեր գրպանները եւ տվեք ու սաթարեք, դրանով կազմելով մասը, լինելով մասնիկը, որ պատկերացրեք այն ժամանակ, երբ որ մի հատ երեխա հիվանդանոցում պարկած է, եւ այդ մոմենտին իրեն գալիս են ասում են մորը, որ չկա դեղորայք, ու ասում են գիտեք ինչ դեղորայքը ստացել ենք, մեր ընկերները, մեր սփյուռքը, ինչի համար ենք մենք սփյուռք ստեղծվել աշխարհում, ինչի, միակ եւ միակ նպատակը սփյուռքի նա է, որ նպատակը միշտ կանգնած լինի հայրենիքի կողքին, որը որ կլինի ձեր հայրենիքը, որը որ կլինի, որտեղ առանց սփյուռքի հայրենիք չկա, առանց հայրենիքի սփյուռք չկա։ Այս հասկացողությունը մենք կապված ենք, սա մեր վերջի թելետոնն է, ոչ։ Ես չեմ ուզում ոչ մեկին թողնել հուսախաբության մեջ եւ ասել, սա մեր հաջորդ հետագա այս վարքյանին, այս մոմենտին, այս րոպեի համար։ Մյուս անգամ կարող է մեր կազմակերպությունը մեկ ուրիշ նպատակ տեսնի, որ հնարավոր է։ Այդ է ուզում ասեի, իմ ցանկությունը բոլորին, նախ ես շատ եւ շատ հավատքով եմ եւ գիտեմ, որ ամեն ինչ էլ շատ լավ է լինելու։ Ամեն ինչ, քանի որ այս դժվար ժամանակներին, եթե մենք կարողանանք այդ դռները փակենք եւ հավաքվենք մեր հոգով, մեր սրտով, որը որ նվիրատվություն է, որը որ սիրել է, որը որ գթություն է, որը որ մի քիչ բարձրանանք մեր զգացմունքային բաների վրայից եւ հասկանանք եւ օգտագործենք այդ զգացմունքները դեպի լավ նպատակի։ Իսկ լավ նպատակը գրպանը բացելն է այս վարքյանին եւ այդ նվիրատվությունը անելն է, որպեսզի կարողանանք հասնենք այդ նպատակին, ինչպես մեր դոկտորներից մեկ ասեց, մենք ուզում ենք 250,000, եթե չեմ սխալվում։ Եթե ավելի լինի, շատ ավելի շնորհակալ կլինենք, բայց գիտենք, որ պետք է շարունակվի, պետք է գնա։ Այսքան Արմինե ջան։ Դոկտոր Կարճիկյան, հրաշալի ներկայացրեցիք իրավիճակը, հրաշալի ներկայացրեցիք այդ կարևոր մտքերն ու այս թելեթոնին մասնակցելու կարևորության, այն կարևոր կետն եմ ցանկանում նշել, որ այո, սա հումանիտար աջակցության մասին է խոսք։ Այստեղ թե քաղաքական հայացքները, թե այս կամ այն քաղաքական ուժին սատարելը, սիրելը վարչապետին, նախագահին եւ այլն, դա արդեն երկրորդական, երրորդական խնդիր են։ Արցախի մեր հայրենակիցները այս պահին զրկված են առողջապահական կենսական նշանակության մարդկային տարական իրավունքները առողջապահության հասանելիություն այսօր դժվար է պատկերացնել զարգացած մի երկիր, որտեղ իր քաղաքացիները զրկված են առողջապահության հասանելիությունից։ Իսկ Արցախի մեր հայրենակիցները 120,000 հայրենակիցներ այսօր շրջափակման արդյունքում զրկված են իրենց տարական այդ իրավունքից։ Եվ այո, սա հումանիտար աջակցության մասին է խոսքը եւ մենք առավել քան երբեք պետք է այս իրավիճակում լինենք միասնական։ Սիրելի հեռուստադիտողներ, խնդրում եմ էկրանի վրա երևացող հեռախոսահամարով դուք եւս զանգահարեք եւ ինչպես նշեց դոկտոր Կարճիկյանը, անչափ կարեւոր է լինելու այս պահին մեր միասնականությունը, մեր համախմբվելը Արցախի մեր հայրենիքի կողքին, քանի որ խոսքը առաջին հերթին հումանիտար աջակցության մասին է, խոսքը առաջին հերթին Արցախի մեր 120,000 քաղաքացիներին, որոնց մեծ մասը երեխաներ են, հղի կանայք են, տարեցներ են, տալ հնարավորություն նրանց օգտվել իրենց մարդկային տարական իրավունքներից եւ ունենալ առողջապահության ոլորտի հասանելիություն։ Այս պահին ցանկանում եմ խոսքը փոխանցել իմ գործընկեր Էլինա Աբովյանին, ով կներկայացնի իր զրուցակիցներին։ Էլինա։
I'm Neshna Galitsun. We are joined again by the president of the Armenian American Medical Society, Dr. Garni Bardukhanyan, and also one of our volunteers with AAMS. This is Shanti Babumyan. Thank you so much, both of you, for sticking around with us for the last few hours during this telethon. Now, Shanti, you've been speaking with callers over the last few hours, people asking you questions. How can we address some of these questions? Because we want to open the dialogue with our viewers and see what we can do to help them understand why we're here today. Yes, of course. United IO is here helping the AAMS, supporting this telethon, this super important cause. We're here representing the 47 organizations, Armenian organizations that are working together to move things forward. And there are a lot of questions coming in. One of the biggest questions is, what are we going to do? What is this telethon going to help? How are we going to help? Yeah, I think that's an important topic, obviously, and really the goal is to, number one, raise awareness as to what the situation is, and number two, and probably most important, is to make sure that we generate enough funds to help address our goals. And the goals are really to help the healthcare in Artsakh, the blockaded Armenians there, 120,000 blockaded Armenians there, who do not have access to basic medications, medical supplies, that are really struggling. We want to be able to help them close that gap. We're working with the Minister of Health of Artsakh directly. We know what the needs are. We have the mechanisms in place to get medications from Armenia across the border to Artsakh, to the hospitals in Stepanakert, as well as to the doctors and clinicians that need it most. So that's really the goals here. That brings up the second question that we've been hearing all day. What's different about the money that's being raised in this telethon? What's different about how we're going to bring these funds and help the people of Artsakh? Yeah, so I think the biggest difference from our prior fundraisers is the situation, the timing. You know, we did a fundraiser during the war as it was happening. Obviously, it's a major crisis. Everyone was seeing horrible atrocities happening on TV, publicized, and we were hearing it from the front lines. We did another fundraiser shortly thereafter for the Oxygen Generation Project because we recognized we were having patients dying in the hospital without access to oxygen. And so those were really critical, in-your-face moments. The big difference this time is it's not really in our face. We have people who are quietly suffering without any news feed, without any information that we're getting from the front line of what's happening there. But it's happening. It's happening in a slower process, but we need to act. Now is the time. Now is the time, because if we wait too long and we actually have people that are suffering in the hospital, it's going to be too late. We want people to stay healthy. We want people to stay nourished. We want people to be very active in their day-to-day lives in Artsakh, so that when the time comes, they can continue to work hard, they can defend our homeland, they can defend our lands in Artsakh, and really be there prepared to fight. Dr. Bardukhanyan, there's no doubt that you are doing everything you can. The organization, all the organizations you mentioned, everyone fulfilling their little roles in all this. What do you think is the role of the diaspora, everyone watching at home? Yeah, I mean, I think that's what we talk about all the time. Our biggest strength is the diaspora. I mean, there are more Armenians outside of Armenia than there are in Armenia proper and in Artsakh. We know that, about 5 to 1 or 6 to 1. So we are the strength. We are the strength that we have of our culture to support ourselves. But it's not just a matter of sitting here and saying we're the diaspora. We have to do a couple of things. One is make sure you get the word out. You know, we speak amongst each other, we speak amongst our friends and families, but we're preaching to the choir. We need to make sure all of our colleagues, all of our non-Armenians, all of the people who sympathize with our cause, with our culture, who can resonate with the issues that we deal with all the time, they need to know. So whether it's a day-to-day dialogue at the store, at work, whether it's online, social media, Instagram, you name it, this is the way to do it. The way is to make sure each and every one of us, all 10 million diasporan Armenians, are actively spreading the word. Because by spreading the word, we can influence people. We can influence people that have the ability to control the situation in Artsakh. So that's number one. And number two, and it's a little bit difficult because it's been a challenging time in general in identifying what the, how much people can give and donate. But this is the time to dig deep. Look at the number on the screen, use the QR codes, go to the websites. But this is the time to dig deep, open your pocketbooks, and donate what you can. Donate with your means, but donate what you can to this cause, because this is the time we can act. Our diaspora is very strong. We have such
Armenia-centric people. We have such passionate, spirited individuals. Look at Dr. Karchikian. Look at Zhenya Tamasyan. I mean, people who are really inspiring us to do a lot. But the way to make that into action is to help take advantage of the mechanisms we've set up so that we can help get these medications across the border and make sure our Artsakh brothers and sisters stay healthy during this difficult time. And I love what you said, that we can all be advocates for this cause. You don't have to have a major platform in order to get the message across. I remember during the 2020 war, I was doing several stories, and I just wanted to do whatever I could to use my voice to spread the message about what is happening in Artsakh. And one of my friends, who is an attorney, she took that video and she showed it to her boss, who's an American man, has absolutely no connection to Artsakh, has no understanding of Artsakh, and knows very little about the Armenian people. But she showed it to him, she explained it to him, this is what it is, this is why people are marching, closing down freeways, why we are wearing black and going out there with our flag. She sort of put a story to what he was seeing every day out on the streets for several months at a time. He then took out his checkbook, he wrote a check for $10,000. That's really what it's about, and we can all do that. You don't have to be up here preaching to the choir, as you said. You can go into your respective offices or community groups and tell people this is what we are here for, what we are trying to raise awareness for and money for. And believe it or not, people are very inclined to give, especially when they hear that you are passionate about that cause and why it matters to you. Let's face it, at the end of the day, people have a certain amount of money that they do have to donate to charities, right? And so why not open their minds and their eyes to a brand new charity that they can maybe lend their heart to and lend some resources to, because we need it. We need more advocates on our side. So Shanti, my next question to you. You've been speaking with people. What else are they saying? Do they have any questions for us that we can help address here on air? Eileen, they're so excited that there's already evidence that AAMS has been able to successfully aid the people of Artsakh in this current political climate. So AAMS took the initiative to send $25,000 of aid and is demonstrating the proof shortly, right? And that's something that the donors are really excited about, because that's something that you can see when you can't see what's going on. And you're a volunteer, a very young volunteer. What inspires you to get involved? Oh, goodness. We've always been involved. Ever since I can remember, everyone I know has been involved. The Armenian community, as Dr. Barkhordyan said, is incredibly strong. The diaspora is this huge force that only needs to be organized a little bit, made aware a little bit. We can accomplish so much. So. Yeah, Dr. Barkhordyan, you said that we have already allocated $25,000. What is the $25,000 for, and what's the next step? Yeah, the $25,000 is a small amount. This was a proof of concept. We just wanted to make sure that this mechanism that we delineated early in this program, where we are working with an Armenian organization led by Dr. Salpi Akaragyan, AIM Fund, who has an office in Armenia, to receive the funds. It's a nonprofit registered in Armenia, to make sure we're able to identify that those dollars get there properly, to make sure that the medications are purchased in conjunction with our medical experts and the Minister of Health in Artsakh in identifying exactly what is necessary, to make sure that we can get these drugs and these medical supplies across the border and get to the hospitals and the people that really need it in Artsakh. So this initial $25,000 is a small number. It's really, we want to go tenfold, 100-fold in this. But this is really what we're trying to show is a proof of concept and our faith in this process. We hope that with this will inspire others to help contribute and donate to this cause and show that we can be effective in Artsakh through this difficult time. Thank you both so much. We'll check in with you again later throughout the program. Thank you. So we want to remind everyone at home, again, call the number that is there on your screen. We have several cameras to look at, and the number is 818-688-4477. You can also check out the QR codes right there on your screen and donate electronically. We will let the both of you go and wait for our next guest to come to join us for this program. But again, just to remind everyone at home why it's important to care and why it's important to give. The situation in Artsakh, it's not going anywhere, and we are not even attempting to solve the situation because it is so deep and has so many layers, but
we can help. We can buy time for the people in Artsakh, 120,000 people that need your help. As a mother, as a woman, I think about the people in Artsakh and what they are enduring right now. To imagine not being able to give my children the basic essentials, it's just heartbreaking. So please let that sink in. As you are home now with your families on this beautiful Sunday, please just think about the people in Artsakh and why they need your help. So let's please bring in our next guests. We are going to invite Dr. Vigen Sepilyan and also his lovely wife, Marina, joining us on this Sunday. Dr. Vigen Sepilyan has so much experience helping the Armenian cause. He is the president of the Armenian Medical International Committee. Also, he is a proud member of the Armenian American Medical Society. Thank you, both of you, for dedicating your time to be with us and all your years of dedication. Thank you, Alina, and truly, I want to thank you for really using your platform and to help this cause and be there last night as the Armenian American Medical Society engaged in a very successful campaign, not just to raise awareness, but also to raise funds for the basic humanitarian needs, as we have been talking all day today, all night last night and all day today. That's right. Last night we gathered at the Jonathan Club in the heart of downtown Los Angeles. We came together as a community, as we always do, time and time again, and we gave. We gave with our time, we gave with our pocketbooks, we gave with our resources, and that's really what it's about and what we are asking people at home to do today. So in your experience, Dr. Sepilyan, working with Armenians in Artsakh, why should people dig into their pocketbooks and give? So Artsakh is in an existential struggle. So we all are, in one way or another, have been impacted by a genocide, either directly as our descendants, or we know someone along our family line has been impacted by genocide. We're here now. Most of us are doing fine. We are living a comfortable life. We were talking actually, and my wife will comment to this in a little bit, that we have made it and we're in a comfortable, we can actually wake up. We have two beautiful, healthy children. We wake up in the morning. Our worry is she going to eat her breakfast today? Yes. But if we were living in Artsakh, the struggle is, do I have enough to feed my children today? Do I have enough to feed my family today? And this is exactly the reason that we are here. As we're sitting here on this Sunday, comfortable in the warmth of our homes, just know that there are 120,000 Armenians who are genetically related to us, who are in Artsakh on this very Sunday, who may not have the electricity, may not have the fuel, may not have the security that, yes, I can actually put food on the table for my family, for my children, and let alone tomorrow. This is today. And that's the reason why we are here. We are here to send a message to say that we are here with you. Yes, we have made it. We are survivors of a genocide. We have made it. But our brothers and sisters in Artsakh may be exposed to this, and it may be happening as we speak, or the roots of that are being placed as we speak. And we need to speak loud, send the message across, and also let's dig deep and send the aid that they need so that they know that they're not alone. We are here with them. So please call the number, scan the QR code, reach out to us. Let us know how you feel. We want to hear from you. Let us know what you think, regardless of what it is, and be generous. Be generous. This is for the families, the children, the men and women, the elderly of Artsakh who have been there for centuries, and not in our lifetime. We will not allow them to have to leave their homelands.
And this question is for your wife. Yesterday, you had said that you're getting ready to celebrate Mother's Day, which is just a few days away. And your wife said very selflessly, I don't want a Mother's Day gift. I would rather we take those funds, instead of a nice brunch, instead of a nice gift, let's give whatever we have to the people of Artsakh because they need it. So why don't you speak about that? Yeah, absolutely. And I would say that the reason why I did that is because I think that we are completely alone in the world. Globally, we are not, they're not paying attention to us. And we rely solely on ourselves and our people in the diaspora. And because of that, we have to be selfless and we have to help our people because we are alone and nobody's paying attention but us. So for that reason, I think we need to dig very deep and give as much as we can. We are alone, but we are not voiceless, and we are mighty. We might be small, but we are mighty because we have people like you in our community that give, whether it's a small donation or a large donation. And so, Dr. Sepilian, when was the last time you were in Artsakh? Last time I was in Artsakh was actually in 2018, and it is, and I've been to Artsakh several times in the capacity of a member of the Armenian American Medical Society as well as president of the Armenian Medical International Committee. However, last time when I went, I was simply a guest, and it was a surreal experience. Didn't know it. I knew that I was invited to Artsakh, and when I was ready to sort of look for the van or look for the bus to go there, they came and picked us up. They took us to a small airport, and we jumped on a helicopter, and we took off, and we flew to Artsakh. Mm-hmm. Some of the most beautiful country, some of the most beautiful mountains and greenery. I wasn't expecting to take that route. We flew over and we pulled into Stepanakert Airport and landed there. And it was a surreal experience. We toured, we visited some of the healthcare facilities that we had helped build, or our collective efforts had helped build. We went to Shushi and watched the performance at the Shushi Performing Center. We were at a clinic in Shushi where we have photos on the footsteps of that clinic, only for a few years later to see that same theater that we were sitting in Shushi, the same seats that I was sitting there with my sister, with my mother, with the roof collapsed and debris and shrapnel that was exactly where we were sitting. The clinic that we visited was so painful to see that this clinic in Shushi, a photo on Instagram with a Azeri soldier stepping on the Armenian flag of the clinic that we had built, that we had placed. And it really was a tragic experience. As such, the people of Artsakh have been so warm, so resilient, despite whatever has impacted them. They're there, they're still living, and they're insisting on living right there, even though they could leave. They could leave and seek for more comfortable life, but they're not, and as they shouldn't. And as Armenians, all of us who are sitting here in the diaspora, we need to step up. They are part of us. They are part of our DNA. And this is our duty to step up, whatever it is. Just make the small donation, make the large donation. My wife and I were speaking, and indeed, she said, yeah, Mother's Day. What do you mean Mother's Day? Knowing how passionate we are about this campaign, she said, how about the mothers of Artsakh? How about the mothers of Artsakh? Last night, we made a donation, and it was my wife's idea to put the donations in our children's name. And, this morning, she said, we didn't do enough. And I would like to invite everybody, please call in, whoever you are, everyday citizen, doctors, professionals, lawyers. We'd like to double the donation that we did yesterday, today, and we also encourage all of you, even if you were there last night, even if you gave
give some more. Doubling donations, that's exactly what we like to hear. Dr. Sapilian, I wanted to ask you one more question. The organization that you are president of, the Armenian Medical International Committee, it is the umbrella committee for all Armenian medical societies. How do you all work together to ensure that these initiatives come to fruition? Indeed, the Armenian Medical International Committee is an umbrella organization comprised of member healthcare organizations. And all over the world. We have several organizations that are here in California, the Armenian American Medical Society under the leadership of Dr. Barkhudarian, the Armenian International Medical Fund, again, who is under the leadership of Dr. Salpi Akaragyan, the Armenian American Nursing Association, again. There are several groups in Canada. There are several associations in South America, several in Paris, Lyon, London, Moscow, St. Petersburg, Germany, Spain, Beirut. So it's a collective group that creates a platform that any information or any need that is identified in our homelands or other people in the diaspora, we're able to very rapidly engage the global network of healthcare organizations to act in a unison and a coordinated manner. And this is exactly what's going on here. Yes, it is. We are recording this in California. We are recording this in Los Angeles. However, our colleagues in Boston, the Armenian American Medical Association in Boston, who are watching right now, I want to thank you for the large donation that you did. The Armenian American Healthcare Professional Organization of the tri-state area, New York, New Jersey, and Connecticut, yes. They have been very active. As we heard, the United AIO, who is an inter-organization across disciplines, who've been very engaged and active. Our Canadian colleagues, both in Toronto and Montreal, our European colleagues. This is a global effort. And the mechanism which we heard Dr. Barkhudarian talk about of how the aid is being received, is being sent to Armenia and to Artsakh under direct supervision is a concept that was conceived through our global expertise and decades worth of experience in doing humanitarian healthcare work in Armenia and Artsakh. There's probably hundreds of years of collective experience that has gone into making this happen. So I would like to make sure that we hear this, because this is, please trust us. The aid that we are fundraising here tonight will reach wherever it is intended to reach. We are engaged with all the major healthcare stakeholders in the diaspora, in Armenia, in Artsakh, as well as the international committee insofar as the Red Cross. And rest assured that whatever we are fundraising here today will reach wherever it will reach. Yes, and as you mentioned, this is a global effort. So people are watching all over the country, all over the world, because we are broadcasting on so many different mediums. But for our viewers here in Southern California who are predominantly Armenian speaking, they would like to hear from the both of you a message in Armenian, why you would like people to be inspired by what we are doing and why they should give. Of course, and one really important point that my wife made yesterday and this morning is that regardless of the political affiliation, no matter what you think about this, yes, please go ahead, babe. No, just putting your political opinions, views aside, it's not about that. It's about human beings, families who are in need of basic things and medication that the children need, formula, and it has nothing to do with politics. And Dr. Karchikin actually put it in great words in Armenian, so I'm not going to butcher that. Եվ ուզում ենք նշել, որ քաչալերում ենք բոլորն իդալ, իբր ընտանիքներ, իբր մայրեր, հայրեր եւ հայրենագիցներ անպայման մասնակցեցեք այս տելեֆոնի մեջ, զանգեցեք, արդահայտեցեք ձեր ինչ եք մտածում, արդահայտեցեք ինչ եք զգում եւ անպայման ուզում ենք, որ նյութական կողմեն օգնեցեք։ Այս անհրաժեշտ է մեր արցախցի եղբայրներ եւ քույրերու անպայման զանգահարեցեք։
That's right. As you said, Marina, it's not about the politics. It's about the people. You're a mother. I'm a mother. So when I think about why I want to donate my time and why we should all donate anything that we can, I think about the children of Artsakh. They are innocent, and let us not taint their world anymore. Let's try to make their world a better place. So we ask you kindly, please call this number and donate whatever you can, 818-688-4477. Also use the QR codes. Thank you, both of you, for joining us. Let's now please turn to a message from our Armenian American Medical Society Board. The Armenian American Medical Society was founded in 1985 by a group of physicians who wanted to cultivate professional relationships and contribute to improving health services rendered to their community in Armenia and the diaspora. The organization has grown to become the world's largest medical organization for medical professionals of Armenian descent. For more than 35 years, they've provided vital resources to health practitioners and patients, as well as humanitarian assistance and outreach around the world. The organization has grown larger than the founders could ever imagine. The Armenian American Medical Society never forgot its roots or its mission. They remain active in improving the health of the Armenian community, locally and around the globe. Was unprecedented for the Armenian American Medical Society as they confronted a convergence of crises, the COVID-19 pandemic and Artsakh's 44-day war. In March of that year, as the pandemic unfolded worldwide, they collaborated with other organizations to devise a strategy to prevent and manage COVID-19 in Armenia. Members worked to procure critical PPE, medication, and equipment for the country's already strained medical system. They shared their expertise in virtual training sessions. Now more than ever is when we need to unite and demonstrate once again our endless... As the pandemic still raged, the first shots were fired in the Second Artsakh War. The Armenian American Medical Society immediately mobilized to assist their homeland. Their telethon, Call to Action for Unity, raised more than $800,000 to address the medical needs of Artsakh's wounded soldiers. This included purchasing utility task vehicles to retrieve injured soldiers in the field and procuring urgently needed equipment, supplies, and medication. Armenia's outdated oxygen-generating equipment remained in a state of almost constant disrepair as it struggled to meet the overwhelming demands of the pandemic. To address this urgent need, the AAMS collaborated with other organizations to raise funds for a state-of-the-art oxygen generation facility in Yerevan. The AAMS held the Breath of Life telethon, raising over $100,000. The new equipment is expected to produce sufficient liquid oxygen to supply the entire nation for the next 50 years. Our focus now shifts to the humanitarian crisis in Artsakh, where 120,000 people have been suffering from severe shortages of food, medical supplies, and other basic necessities due to the illegal blockade of the Lachin corridor. After 5 months, the situation is deteriorating rapidly and calls for urgent action. The Armenian American Medical Society has pledged to provide assistance to ensure the health and well-being of the people of Artsakh. But they can't do it alone. They need your support. Proceeds raised through Lifeline of Hope will help fund the purchase of desperately needed medications and baby formula, which will receive safe passage into Artsakh. Your contribution can make a world of difference in the lives of those affected by the crisis.
Շարունակում ենք Ամերիկահայ բժշկական միության համենամյա հեռուստամարաթոնը, հարգելի հեռուստադիտողներ, մենք նվիրատվություն ենք հավաքում հենց հիմա Արցախի մեր այն հայրենակիցների համար, ովքեր դեղորայքի բժշկական առաջին օգնության պարագաների հրատապ կարիք ունեն։ Շրջափակումը միայն մեկուսացնելը չէ քաղաքակիրթ աշխարհից, մեր թշնամին այսօր կյանքի շատ բարակ գիծ է թողել Արցախի մեր հայրենակիցների համար ու մենք աշխարհով մեկ, աշխարհասփյուռ հայությունը փորձում է մարդասիրական օգնության հնարավոր բոլոր տարբերակներով հասնել Արցախի մեր հայրենակիցներին։ Պատկերացրեք ինչ կլինի, երբ ամիսներ շարունակ մարդը բուժզննումից, սովորական բուժզննումից զրկված լինի։ Պատկերացրեք ինչ կլինի, երբ առաջին ընդհուպ մինչև ցավազրկողներ առաջին օգնության դեղորայքներ չգտնեն այնտեղ։ Այդպես են ապրում մեր հայրենակիցները։ Ես վստահ եմ, պատկերացնելը բավականին բարդ ու դժվար է, բայց այստեղ են մարդիկ, ովքեր այդ ամբողջ դժվարությունների ականատեսն են եղել պատերազմից առաջ, պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո։ Նրանք ականատեսի աչքերով ձեզ ներկայացնում են ժամեր շարունակ, թե ինչ անհրաժեշտության կարիք կա մեր հայրենակիցների համար։ Նրանք ժամեր շարունակ պատմում ու ներկայացնում են իրենց փորձառությունը միայն մեկ նպատակով, որպեսզի հնարավոր լինի կազմակերպել բժշկական մարդասիրական աջակցության նոր նախաձեռնություն։ Այսպիսով միայն մենք կարող ենք մեր հայրենակիցներին հասնել օգնության։ Եվ այսպես այս պահին իմ զրուցակիցն է վարակիչ հիվանդությունների բժիշկ, մասնագետ, լավագույն մասնագետներից մեկը, բժիշկ Ջորջ Մելիքյանը, ով եղել է Արցախում պատերազմի հենց օրերից։ Նախքան այդ թեմայից խոսելը ուզում եմ ողջունել ձեզ, բժիշկ, եւ շնորհավորել դուք արժանացաք Ամերիկահայ բժշկական միության Lifetime Achievement Award-ին եւ կարծում եմ այն մեծ վստահությունը ու այն մեծ երախտիկը, որը մենք բոլորս կցանկանայինք հայտնել, այդ մրցանակով արդեն իսկ ասված է։ Շնորհավորում եմ ձեզ։ Շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Բժիշկ, դուք եղել եք Արցախում, դուք տեսել եք պատերազմի օրերին անհնարինն ու անհավանականը, որը կարելի էր պատկերացնել եւ քանի որ պատերազմը նաև մեզ համար անակնկալ էր, մենք ազգովի պատրաստ չէինք այս ամենասարսափելի անցուդարձերին։ Ձեր խոսքը այս պահին եւ ձեր ականատեսի վկայությունը ինչ էր տեղի ունենում պատերազմի օրերին։ Շնորհակալություն։ Կներեք, ես Արցախ չեմ եղել, ես Հայաստան Երևանի հիվանդանոցներում էի պատերազմի ժամանակ եւ ահավոր ծանր վիճակ էր իհարկե կոവിഡ് ես համ կոവിഡի հիվանդանոցներում էի եւ զինվորական մեր տղերքի վիրավորների հիվանդանոցներում իհարկե շատ ծանր վիճակ այդ օրերին եւ շատ ուզում եմ նորից արտահայտել, որ մենք մի բուր ժողովուրդ ենք եւ հիշենք, որ չմոռանանք որտեղից ենք եկել եւ ինչքան դեռ տեղ ունենք գնալու որոշները գուցե մտածում են դե պատերազմը վերջացավ դեռ, բայց կարծում եմ ձեր ամենադժվար օրերը մեր դիմացն են։ Մենք այստեղ Սփյուռքում բախտավոր ենք շատ ձևերով, պետք է, բայց մենք հիշենք, որ մեր քույրերը եւ եղբայրները շատեր ընտանիքի անդամներ կորցրեցին, զավակներ, ամուսիններ եւ ամենակիչը, որ մենք կարող ենք անենք այստեղից, որ օգնենք մի ձևով մենք էլ ամեն ձևով օգնենք իրենց եւ մեր այությանը։ Ձեր խոսքից եմ ուզում նաև մեջբերել, ես լսում էի ձեր ելույթը մրցանակ ստանալու ժամանակ, մի կարևոր կետ նշեցիք, որ մենք պետք է պատրաստված լինենք միշտ առաջիկա բոլոր փորձառություններին ու փորձություններին, որոնք հնարավորական կլինեն մեր առջև։ Այդ կետից եթե մենք խոսենք, ձեր խորհուրդը որը կլինի, ինչպես մենք ազգովի պատրաստ լինենք։ Մենք տեսնում ենք, որ մասնագիտական համայնքները, բժիշկները, իրավաբանները, բոլոր առանձին համայնքները պատրաստ են միշտ ցանկացած անակնկալ առիթի, բայց մեր հայրենակիցները ինչպես պատրաստ լինեն եւ աջակցությունը նրանց ինչ օգուտ կլինի այդ հարցում նաեւ։ Կարծում եմ, որ ամեն մարդ իր ձևով, ամեն մարդ տարբեր ձևով կարող է օգտակար լինի։ Ես պատերազմի ժամանակ ձեզի մի բան ասեմ, օթանավի վրա իմ կողքս մեկի հետ խոսում էի, հայ տղա, ասամ դու ինչ ես անում, գնում ես Հայաստան, ասում եմ ես մազ կտրող եմ, գնում եմ այնտեղ, թող մազ կտրեմ, ինչ որ կարող եմ ինչով օգտակար լինեմ, այդ անեմ։ Եվ ճիշտից կարծում եմ, որտեղ մենք
փոքր ժողովի բուր ժողովուրդ ենք, ամեն մարդ իր ձևով գիտի ինչպես օգնի։ Ուրեմն ինձ համար է, ես բժիշկ եմ բժշկական կողմից, մեկը օրինակ դրամական կողմից, ամեն ձևով, ամեն մարդ իր ձևով, ամենից կարևորը այն է, որ ամեն մարդ մի ձևով օգտակար լինի։ Ամենավտանգավոր բանը այն է, որ մեր հայրենակիցները նստեն հետև եւ մտածեն դե ուրիշները կանեն։ Մեկը մի խոսք ասավ մի քանի շաբաթ առաջ մեկին լսեցի շատ ինձի միտքից բարկեց, ասեց, որ միշտ մտածի իբր թե ամբողջ հայրենիքը հայությունը քո վրա է կախված։ Դու ինչ կանեիր այսօր։ Եվ թող ամեն մարդ այդպես մտածի, իր ձևով կարողանա օգտակար լինի։ Դուք անցնող տարիներին եւս ամուր կապ եք ունեցել Հայաստանի, մեր հայրենիքի հետ ու անընդհատ փորձել եք մասնագիտական աջակցություն ցուցաբերել բժշկական առողջապահության ոլորտում, որ հատվածներն են, որոնք անպայման աջակցության եւ օգնության ու նաեւ ուշադրության կարիք ունեն ձեր կարծիքով։ Դե դա շատ երկար լիստ է, այսինքն կարող ենք սկսենք ամենավերևից medical education system-ը ինչպես residency-ները Հայաստանում, այսինքն սիստեմատիկ փոփոխություններ կարող ենք օգնենք այստեղից all the way մինչև դեղեր, շատ դեղեր կա, որ մենք օրինակ այստեղ ունենք եւ այնտեղ չի գտնվում Հայաստանում, իսկ կարող ենք դա ձեռք բերել, կարող ենք այստեղից հասնել այնտեղ գործիքներ, քյացկաներ, ինչպես դոկտոր Դորյանը երեք գիշերել այնտեղ օգնեց, որ ուղարկենք Հայաստան։ Ուրեմն շատ ձևեր կա, այսինքն շատ պակասություններ կա, շատ ձևեր կա, որ մենք կարող ենք օգտակար լինենք։ Բժիշկ, մենք պատերազմը որպես փորձություն հաղթահարեցինք այն ժամանակ, երբ ամբողջ աշխարհում համավարակ էր ու մեր թշնամին նաև այդ առիթը օգտագործեց հավելյալ անակնկալի բերելու եւ հավելյալ բարդություններ ստեղծելու համար։ Այդ շրջանում լինելով Հայաստանում դուք տեսակ անհնարինը։ Մեր բժիշկները հերոսանում էին իսկապես ամեն օր, մի մասը առաջնագծում, մյուս մասը նույն պատերազմը մղում էր Հայաստանում հիվանդանոցներում պայքարելով COVID-ի այդ վարակի դեմ։ Ձեր գնահատականը որը կլինի այդ տարիների աշխատանքին, մեր բժիշկները, մեր մասնագետները Հայաստանում պատրաստ էին այս ամենին դիմակայել։ Ամենը հերոս էին այնտեղ, բժիշկները, զինվորները, մի բաներ տեսա ես այնտեղ, որ կյանքումս չեմ տեսել, այսինքն զինվորը տղան արթնանում էր, առաջի բանը հիվանդանոցում ասում էր, երբ կարող եմ վերադառնամ, ֆրոնտը ընկերներիս օգնեմ, հայրենիքիս օգնեմ, այդ քաջությունը, այդ քաջություն ես կյանքումս չեմ տեսել, եւ զինվորները, եւ բժիշկները առավոտ գիշեր ամենը աշխատում էին, մի բաներ, որ չեմ ուզում նորից տեսնեմ, բայց այդ տեսնելը also ինձի շատ փոխեց։ Այսինքն մեր վիճակը ես ասում եմ, որ գնում եմ ձեռքերս լվանայում զուգարանում հիվանդների մեջտեղ մի րոպե այսպես հայելիի մեջ նայում եմ աչքերս ջուր էր հավաքում, որովհետև ինչքան զգացված էին, որ մեր հայրենակիցները տեսնում եմ ինչ քաջություն են ցույց տալի ճիշտից ես այդ այսպան կյանքումս երբեք չէի տեսած։ Նույն հուզմունքը հիմա դուք նաև մեզ եք փոխանցում, այդ ականատեսի հուզմունքն է, որը իսկապես ամենացավալին է, ես վստահ եմ մեր հեռուստադիտողները եւս ոմանք եթե ականատես չեն եղել այդ ամբողջ իրադարձություններին, նաև կպատկերացնեն, թե ինչ է դա նշանակում։ Նմանատիպ դրամահավաքները արգելի հեռուստադիտողներ հնարավորություն են տալիս պատրաստված լինել ցանկացած փորձության, որը մեր առջև կարող է ծառանալ։ Իսկ հենց հիմա դուք արդեն տեղյակ եք, գիտեք, շրջափակումից բացի թշնամին արդեն պետական անցակետեր է տեղադրում, սահմանային ծառայություն ու զորքեր է կենտրոնացնում ամբողջովին մեկուսացնելով Արցախի մեր 120,000 հայրենակիցներին Հայաստանից ու քաղաքակիրթ աշխարհից։ Բժիշկ, ուզում եմ այս կետին եւս անդրադառնանք, թե որքան կարեւոր է այս դրամահավաքը եւ ինչ հնարավորություն է տալու պատրաստված լինելու առումով։ Մենք չգիտենք վաղը մեր թշնամին ինչ է անելու։ Ինչով ենք մենք պատրաստված լինելու շնորհիվ այս դրամահավաքի։ Այո, եւ ճիշտ էր ասածը ամենից ճիշտն է, որ մենք չգիտենք ինչ է, գիտենք, որ վտանգը սպառնում է մեզ, այսինքն շրջապատված ենք, նկարներից էլ արդեն երևում է, որ Արցախի ապագան լրի վտանգի մեջ է, 120,000 հոգի մեր հայրենակիցներին, մեր քույր եղբայրները այնտեղ եւ
մեր ամենից կարևոր բանը մենք այստեղից մի ձևով իրենց օգտակար լինենք այստեղից դեղ, որ կարողանան դեղ առնեն, օգնություն ստանան, այսինքն ամեն ձև մենակ միայն բժշկականը չէ, բայց լրիվ ընդհանրապես, որտեվ դժվար է իրենց համար, առանց օգնության, առանց մեր օգնության իրենց վիճակը շատ դժվար է։ Մեզի համար նորից ասեմ, մեզի համար հեշտ է մենք այստեղ նստած։ Դրա համար ասում եմ կարևոր է, որ մենք ամենս մի ձևով օգնենք եւ օգտակար լինենք մեր հայրենակիցներին։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն այս մեծ աշխատանքի եւ այս նվիրումի համար եւս մեկ անգամ շնորհավորում եմ հարգելի հեռուստադիտողներ, ձեր էկրաններին դուք տեսնում եք նաեւ հեռախոսահամարը 818 688 4477 Այս հեռախոսահամարով դուք կարող եք զանգահարել, կատարել ձեր նվիրատվությունները, դուք կարող եք ամենափոքր գումարից մինչև ձեր ցանկությամբ ամենամեծ չափը ընտրել, կատարել նվիրատվություն, որովհետև օգնելով այսօր Արցախի մեր հայրենակիցներին, դուք հնարավորություն եք տալիս նրանց պատրաստված լինելու հնարավոր բոլոր փորձություններին։ Առաջին օգնության բժշկական պարագաները, դեղորայք, սարքավորումներ, ամենակարևորն են, որպեսզի մենք հնարավոր բոլոր աղետների, պատերազմների դեպքում պատրաստված լինենք ու կարողանանք աջակցություն ցուցաբերել։ Այսօրվա ընթացքում դուք տեսաք, լսեցիք ու նաև դեռելի տեսնելու եք պատմություններ այն հերոս բժիշկների մասին, ովքեր ոչ միայն այստեղ տեղում իրենց ոլորտի լավագույն մասնագետներն են, այլ նաև կարողանում են անհրաժեշտության դեպքում հասնել մեր հայրենիք, իրենց մասնագիտական կարողություններով ծառայել մեր հայրենակիցներին։ Ես միշտ սիրում եմ կրկնել, ելում պիտի վստահենք, եթե ոչ բժիշկներին, որոնց մենք մեր կյանքն ենք վստահում։ Մենք փակ աչքերով վստահում ենք այն մարդկանց, ովքեր այստեղ են, ովքեր ձեր էկրաններից հենց հիմա խոսում են ձեզ հետ։ Լսելով նրանց ու վստահելով Ամերիկահայ բժշկական միությանը, դուք հնարավորություն եք տալիս, որպեսզի Արցախի մեր հայրենակիցները 120,000 հոգի ունենա բժշկական ամենաառաջին, ամենաչնչին, ամենատարական թվացող, բայց ամենակարևոր պարագաները, դեղորայք, սարքավորումներ եւ այլն եւ այլն։ Ինձ հետ բժիշկ վարակիչ հիվանդությունների մասնագետ, լավագույն մասնագետներից մեկը Ջորջ Մելիքյանն էր, շնորհակալություն եմ հայտնում ձեզ այստեղ լինելու համար, ձեր խոսքը վերջին ամփոփիչ խոսքը մեր հեռուստադիտողներին։ Խնդրում եմ օգնեք մեր քույրերին եւ եղբայրներին ամեն ձևով օգնեք, ամենակարևոր բանը որ կարող եք անեք օգնեք։ Շնորհակալություն բժիշկ, հարգելի հեռուստադիտողներ, կրկին տեսանյութ ունենք, վերադառնում ենք, թողարկումը շարունակելու է իմ գործընկերուհի Էլինա Աբովյանը։ The grit of the soil, the heat of the sun, the shadow of the mountain. A drive that began over 6,200 years ago. Nurtured by hard work and real passion. Born of this earth, made by these hands, infused with the spirit of these people. Armenia's wine, Garas. Ladies and gentlemen, thank you for joining us. Welcome back. This is the Lifeline of Hope Telethon. I am so honored to be joined by Dr. Harry Balyan. He is a local cardiologist. Many of you know him. And also his son, Jeffrey. He is one of the volunteers for this telethon. Dr. Balyan, I am so inspired by your family. I have 2 boys at home. So whenever I see such a nice young man, it inspires me to continue that message to my own kids, why it's important to care, why it's important to be patriots. How did you do this? How did you ensure that your son would grow up to be not only a straight-A student, but also so giving and dedicated to the Armenian cause? Well, first of all, thank you for the opportunity. Հայերենով եմ, ես մեր ընտանիքը դիգինս եւ ես 3 զաբակ ունենք, տղաս 18 տարեկան UCLA student եւ աղջիկները զույգ 10-րդ դասարան։ Առաջին օրեն իրենց փորձած ենք հայի հոգին ներշունչ մեջերնին տնել։ So 3-ն ալ հայասեր են եւ հայոց ամեն ցեվով գուզեն օգնել դղաս Armenian Medical Society-ին արդեն մեջն է եւ volunteer եւ ամեն ցեվով գործե օգնել եւ գուզեմ աս նույն
օրենքը շունչը ամենուս մեջը լա մենք որքան որ գոքնենք մեր նոր սերունդը մեր զավակները գուզեմ իրենց մեջը հոգին եւ սերը տնենք որ իրենք շարունակեն օգնել մեր սպիրկին եւ հայոց որ գնանք շարունակել զորավորը լալ եւ ամենից օգնել մեր սպիրկին Արցախին եւ այլն. And my children, they go to Chamelyon School, and the head of school, Dr. K, she said recently, what we're trying to do is to instill the character in our kids so that they can go on and be ambassadors of the world to help different causes, not just the Armenian cause, but it comes from that sense of self. It comes from that character. You clearly have that character, Jeffrey. Thank you so much for your volunteer work. You're 18 years old. You could be doing so many other things on this Sunday, but you chose to be here today. Yes. Hi, I'm a first-year undergraduate at UCLA studying medicine, and I have a great role model as my father right here, and I think that it's extremely important as second-generation Armenians to come and to be involved and to help our community in Los Angeles. I've been previously involved in the Armenian community for many years. I started the Armenian Student Organization at my high school, and now at UCLA, I'm volunteering in multiple organizations such as the American Armenian Medical Society and Dr. Akaragyan's AIM Fund organization. I think it's very important that the youth can come together and make communities in Los Angeles, and therefore we can spear another generation of successful Armenians in Los Angeles. And Jeffrey, you've never been to Artsakh, but you are so motivated to raise awareness for Artsakh. What inspires you to do that? I think that as second-generation Armenians, we see on social media and online the horrible tragedies that are happening in Artsakh today, and it really, really saddens me that our homeland is being taken away. And I just call upon the youth generation to spend their hours, to spend their time, and to continue to help our country. Give to a worthy cause because it really does build character. It gives you a sense of purpose. It gives you something to look forward to. And it really does help build your self-esteem to know that you are giving yourself to an organization, to a cause that is so much bigger than yourself. So I applaud you for that, for being so young and having the maturity to do this. You've been volunteering, speaking with people throughout the program. What are some of the messages people are relaying to you that maybe you can relay to us? On the phones for the last couple hours, I've noticed a very positive community of we're all together for a singular cause, and that's to help our homeland. So I really appreciate every single call that we're receiving, and I hope that it continues and we raise a lot of money. Thank you. All right, that is the goal, absolutely. And Dr. Balyan, since I have you here with me, you are an expert in cardiology. You've been to Armenia, you've been to Artsakh. You are very familiar with the cause and what is needed over there. Let's talk about some of the medication that we are trying to provide and the fact that these medications, they are life-saving medication, and it is eminent to get that into the hands of the Artsakhis. Հայերենով բիզեմ, ուրեմն գսկսինք very simple stuff, aspirin եւ Plavix. Հիմա մեկը որ երակներում մեջ երակը կոթը stent կտնենք, մեկ դարի այդ blood thinner-ի վրա պետք է լան։ Աս թեղերը եթե չունենան, ժամերու ընթացք կամ շաբաթներու որ գրնա stent-ը փակվի, եթե stent-ը փակվի 40% chance կա որ այդ հիվանդը գրնա մահանալ։ Ասիկա it's a very simple fact. So նաև ջնշումի թեղերը եթե որ մարդիկ չստանան, մանավանդ մեգումը ջնշումը որ արդեն բարձր է կսկսի exponentially ջնշումը բարձրանալ եւ stroke-ը քուլխու երագի բայթումը stroke-ը պատրաստ է։ Նաև third cholesterol medication, մարդիկ որ աս 3 կարևոր թեղեր չունենան heart attack-ն ունեն գրնվել եւ իրենք հիվանդանոց կրնան ինալ. So շատ կարեւոր է որ աս բարձ թեղերը, this is only one բարձ example-ը որ գուտամ որ աս թեղերը մեր չանկով մեր hopefully donation-երով գրնանք վստահացնել որ աս թեղերը գրնանք դալ եւ donate-նել մեր սպյուրքի մեր Արցախի հայոց. So նաեւ անշուշտ ուդելիկները եւ բարձ բաները որ ամեն օրվա մենք we take granted for մենք գարտնանք մեր հանկից ցանկ գաբրինք իրենք խեղճերը բարձ բաները որ ճունին so մեր չանկովը մեր donation-երով որ գնանք վստահացնել որ ամենը basic needs ուդելիկը լա թեղերը լա գնան ստանալ եւ գնան առողջ ապրել.
So please call the number right there on your screen. You'll have a chance to speak with Jeffrey, one of our volunteers today. You can ask him questions. He'll be more than happy to relay those questions back to us, and we'll do our best to answer them on air while we have this platform to address some of your concerns and your questions, why you should give. But I think we all know already why we should give, because so many people are relying on us, people who need dire medication, and it really is up to all of us to get this done now. So please call the number on your screen or go to the QR code and donate electronically. I'll send it now to Vidorit. Էլինա, մենք շարունակում ենք թողարկումը, ինձ հետ է հենց հիմա բժիշկ վիրաբույժ Հարմեն Գրեգորյանը, բարև ձեզ բժիշկ, շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք պատերազմից առաջ ու պատերազմի ընթացքում եղել եք Արցախում, վիրահատական աշխատանք եք կատարել, որը բառերով վստահ եմ դժվար է լինելու ձեզ համար ներկայացնելը, դուք տեսել եք անհնարինը, այն ինչ տեղի էր ունենում այդ օրերին, դժվար է նկարագրել, ձեր տպավորությունները եւ ձեր տեսածը այդ օրերին ինչ էր։ Այդ օրերը շատ դժվար օրեր էին, լրիվ հայերի համար, ես գնացել եմ այնտեղ, որտեղ Գորիս եմ գնացել պատերազմի ժամանակ, որ այնտեղ trauma surgery անիմ այնտեղ եւ շատ վիճակը վատ էր, բայց այնենց ասեմ, որ մեր հայկական հոգին շատ ուժեղ էր, այսինքն ինչքան որ մարդ այնտեղ գործում էր, ամենը շատ ուժեղ, շատ պատրաստ եւ իրար հետ միացած են։ So դա ինձ շատ իմ վրա ազդեցություն արավ։ Պատերազմից առաջ դուք Հայաստանում եք եղել մասնագիտական վերապատրաստում իրականացնելով տեղի բժիշկների համար, ովքեր վիրահատական նոր մեթոդներ պիտի կիրառեն, պատերազմի ընթացքում դուք ձեր անմիջական մասնակցությունն եք բերել, բայց դրանից հետո չեք դադարել ձեր աշխատանքը։ Ես գիտեմ, որ հիմա եւս պարբերաբար այցելում եք Հայաստան, օգնում եք այնտեղի մասնագետներին, որպեսզի մասնագիտական ավելի ժամանակակից միջոցներ կիրառեն ամենաբարդ վիրահատություններն իրականացնելու համար։ Մի քանի բառով ներկայացրեք նաև այդ աշխատանքը։ Այո, կրվից հետո ես ավելի ուզեցիմ ավելի շատ այդամ Հայաստանի մայր Արցախ չիմ կարող գնային, որտեվ միշտ Արցախ ենք գնում, բայց նույն ձևը փորձում եմ այդ laparoscopic surgery, որ մենք շատ ավել ենք անում Ամերիկայում, այդ փորձում եմ վերադարձնենք Հայաստանում տարբեր տեղերում, Վանաձոր մեր ընկերներ ունենք, Երևանում տարբեր հիվանդանոցներ են գնում եւ ամեն տարի 2-ից 4 շաբաթ Հայաստանում ժամ ենք անցկացնում մեր ընկերների հետ եւ իրար հետ շփվում, մենք Իրանից սովորում, իրանք մեզնից սովորում, so այդ կապը ավել ուժեղացնում ենք եւ պինդացնում ենք։ Բժիշկ, մենք այս օրերին տեսնում եւ լսում ենք պատմություններ, թե ինչպես է մեր թշնամին նույնիսկ արգելում Կարմիր խաչի միջազգային կազմակերպությանը, որպեսզի առաջին հնարավոր օգնությունը ցուցաբերեն մեր հայրենակիցներին։ Այս առումով ինչ կարող եք ասել եւ առհասարակ հենց հիմա Արցախի մեր հայրենակիցները ինչ դժվարությունների միջով են անցնում, չունենալով որևէ բուժ սպասարկում, չունենալով առաջին օգնության հնարավոր բոլոր պարագաները։ Ինչ փորձություն է սա սովորական մարդու համար։ Շատ դժվար է բոլորի համար, ճիշտ ասած 30 տարի էլ դժվար է եղել իրանց համար եւ կրվից հետո հիմա շատ այս վարքյանին շատ վատ է, որտեվ ոչինչ չի հասնում իրանց եւ 120,000 մարդ հիվանդ են, տարբեր medical need necessity ունեն եւ եթե չեն կարողանում իրանց հասցնենք ամենա basic need-ը, ամենա փոքրը որ պետք ունեն եւ շատ կարևոր է իրանց համար, որ կարողանան ապրեն, կարողանան օրից օր ապրեն։ Շատ կարևոր մի կետ կա նաև առհասարակ ապրելուն զուգընթաց պատերազմը բավականին լուրջ խնդիրներ է առաջացրել առողջապահության ոլորտում նաև եւ նրանք, ովքեր մարտի դաշտում վիրավորվել են, իսկ մենք գիտենք տասնյակ հազարավոր վիրավորների մասին, անհրաժեշտ վիրահատությունների շարունակական կարիք ունեն։ Այս դրամահավաքով նաև մենք այդ խնդրին ենք աջակցելու հարգելի հեռուստադիտողներ, առողջապահության ոլորտի շարունակական մտահոգիչ առանձին ոլորտներ կարգավորելով եւ թույլ տվեք ասել նաև վերանորոգելով, որովհետեւ մենք բավականին լուրջ խնդիր ունենք շարունակական վիրահատական միջամտությունների կամ բժշկական օգնության, ինչ կարիք կա պատերազմից հետո, հաշվի առնելով պատերազմի վնասները։ Շատ բաներ կարիք կա դեր շատ կարևոր է որ
տեղերը կարողանան համ pediatric փոքրիկների համար եւ տարիքավորների համար կարևոր է որ այդ մեր հիվանդանոցը որ Արցախում կար Ստեփանակերտում շատ սիրուն հիվանդանոց է բայց իր ներսի այդ մասերը որ պետք ունեն որ ամեն օր կարողանա գործի հետի քիչ ունեն եւ այդ շատ կարևոր է որ միշտ կարողանանք ինչ անենք իրանց օգնում ենք որտեվ ամեն ինչը այն ժամանակ քիչ ունին եւ հիմա չեմ կարող մտածեմ ինչքան ավելի վատոտ է վիճակը Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ իմ զրուցակիցը լավագույն վիրաբույժներից մեկն է Արմեն Գրիգորյան, ով պատերազմի օրերին անմիջական մասնակցություն է ունեցել ու օգնություն է ցուցաբերել Արցախյան 44-օրյա պատերազմի մեր վիրավոր հայրենակիցներին։ Բժիշկ, ես ուզում եմ վերջում ձեզ էլ հնարավորություն տալ ուղիղ խոսքով դիմելու մեր հեռուստադիտողներին, ովքեր պիտի այս ամենը դիտելու ընթացքում նաև նվիրատվություն կատարեն։ Ձեր խոսքը նրանց։ Իմ խոսքս այն է որ ինչքան որ մենք օգնենք ամեն ինչը օգուտ է տանելու իրանց որտեղ ամեն ինչ պետք ունեն եւ ուրիշ բանը կասեմ շատ լավ կլինի որ ամենն էլ փորձեն իրանք գնան Հայաստան մի օր որ իրանք զգան որ իրանք կարողանան երկրի հետ կպնել եւ կարողանան ավելի լավ հասկանան որ կարողանան ավելի շատ օգնել Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ 818 688 447 հեռախոսահամարը գործում է անխափան նաև հատուկ շնորհակալություն մեր այն կամավորներին ովքեր անդադար պատասխանում են ձեր զանգերին ես նաև զուգահեռ լսում եմ ձեր մտահոգությունները հարգելի հեռուստադիտողներ սա ոչ քաղաքական որևէ քաղաքական ուժի հետ կապ չունեցող ոչ պետական նախաձեռնություն է եւ ձեր նվիրատվություններն անմիջապես ուղղվում են ամերիկահայ բժշկական միությանը մարդկանց ովքեր իրենց աչքերով տեսել են այս մեծ արհավիրքը եւ շարունակում են առանց հիասթափվելու օգնել Արցախի մեր հայրենակիցներին։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է։ Այս պահին մենք պարտադիր պիտի մտածենք հնարավոր բոլոր տարբերակներն օգնելու, օգտագործելով մեր հայրենակիցներին օգնելու մասին։ Եվ այսպես խոսքը փոխանցում եմ իմ գործընկերուհուն Հելինա I am now joined by Dr. Haik Antablian. Haik is a physician at UCLA for the emergency room sector and also a doctor in space medicine for UCLA. Thank you so much for joining us, Dr. Antablian. Thank you. You and I first met during the 44-day war in Artsakh. You went to Artsakh. Well, I wasn't there, but you were there. And we were doing stories together. You were telling me exactly what is happening over there, what you were seeing, what you were witnessing. You were there during the very last days of the war. It was something that was incredible to experience, both on the emotional front, but also on the humanitarian. When I was there during the war, you saw things that are unimaginable. You saw 18-year-olds, 19-year-olds, 20-year-olds. You know, these are people that would have had future families, that would have had future kids, that would have been the future of Armenia, basically, you know, debilitated, annihilated. It was horrific to watch. It kind of sparked a very big nationalistic ideal in me on how we need to do so much for our country, and there's still so much that needs to be done, and how honestly, you know, all of us are kind of lagging behind in this. All of us aren't doing enough, including myself. I wish I could do more. Right. When you and I were doing these interviews a few years ago, you were there in your specific profession. You're a doctor, I'm a reporter, so I have a platform. You were sending me videos, we were doing interviews via Skype, but it's like a chain, right? It works. You do your job and I do mine, and it's for the collective effort here. So I was doing these stories in order to get people here in the United States, in Southern California, where my viewership is, to care about the situation in Artsakh, to get involved, to donate. And now, 2 years later, the war has ended, but the suffering has not, and the situation is still the same. What would you say to people at home? Why should they care? Why should they give? It hurts to watch what's happening in Artsakh right now because we've been through enough wars, we've been through enough hardship. We've been going through hardship for hundreds of years now. Since the genocide, you know, obviously, and before that, we're watching kind of the slow decline in our people if we don't act right now. What's going on in Artsakh right now with the blockade, instead of killing people with bullets, they're killing people with the lack of food, the lack of medicine, the lack of daily supplies. And to sit around and watch is really sad for all of us, you know, when we could be doing something. I do want to say that, you know, for us here, especially in Southern California, in America, what's more important? Is it your motherland or money? You know, right. we all make, you know, enough to be able to contribute a little bit to our country,
And this is one way to do that. Right. You're a doctor, your father is a doctor as well, and I know that you were raised with that sense of patriotism toward the homeland, the dedication toward the homeland. And if we don't have a homeland, not to say that Artsakh is our homeland, but it is an extension of us, and it is our brothers and sisters. I've never been to Artsakh, but I have a very deep connection to it that I can't explain. I just have it in me. It's innate, it's in our DNA, and in some way we are all connected to Artsakh and to the people over there. So you were there and you saw the last days of Dadivang, right before Armenians were turning it over to the Azeris. That day was very memorable, where you saw both heroism and courage, and also complete and utter chaos in the crazy tranquility of war. As odd as that may seem, you're seeing this giant monastery that's been around for so many centuries, about to lose what it is. What the Azeris would do to this thing if they got their hands on it. And to watch people come say their last prayers in tears, to light candles in tears, knowing that one day this is not going to be ours anymore, another ancient relic of our people, and our people are one of the oldest in all of humanity. To watch this go away was so sad. And on that drive back, everyone shed tears. We're shedding tears as we're watching people burn their houses down because they don't want the Azeris to occupy them. You're watching people cut the trees down because they know that the Azeris are going to use them, so they'd rather just take it home for firewood. And you're watching, trucks that are from the 50s and 60s haul people's furniture up this, very steep road, some breaking down on the way, some scared that the next day they're not going to be able to get out. It is crazy to watch. As people here in LA, the craziest thing we watch is an accident on the 405. These are people that are running away from bullets, that are burning their houses down, and that all that they have are the clothes on their back and their kids that they're running with to keep Armenia alive. And it is Artsakh now, but if we don't do anything now, it's Armenia tomorrow. Right. Well, the clothes on their back is not all they have, because they have us. Whether people at home believe it or not, we are here. The diaspora is very strong. We are 10 million people all over the world, and I know that this is a global program where people are watching, so I hope this motivates you to get involved. Dr. Hakan Tablian is so busy. He is a doctor with so many different hats and roles that he plays, but he still gives his time, and he goes to Armenia, he goes to Artsakh, and it's just so incredible and inspiring to see such a dedication. So the last time you were in Armenia, you saw the urgency and the need for medical supplies. What do you anticipate is the situation now? Right now, instead of medical supplies, they need everything. It's not just, when I went, I put a call on social media asking people to help provide whatever supplies they could get. I put a list on social media. People showed up to my front door with U-Haul boxes full of medical gear. And that was, for the traumatic situations we'd be encountering. Now they're missing daily supplies of things. You take ibuprofen for your pain. They're missing cardiac medications. They're missing seizure medications. They're missing antibiotics for simple infections. They're missing a whole host of things. On top of that, they're running out of water. We saw that come up recently. Their corridors are running dry. This blockade is causing a lot of issues. From the AAMS standpoint, I value this organization because they'll be providing the medical aid. And this is what this organization specializes in, is the medical. So if you can contribute to this organization so we can at least supply all of our people with medical aid going forward. And you saw Dadivang being handed away to the Azeris. We don't have any more churches to give. We don't have any more land to give. We don't have any more lives of young soldiers to give. But in order to ensure that the people of Artsakh can stand on their own 2 feet, we have to start with the very basic, which is medical necessities, medication that is going to save their lives, nutritional essentials that's going to help children grow properly. We don't know what's going to happen in Artsakh 5 years down the line. We don't even know what's going to happen 5 minutes down the line, but we can help the people there by time. 6 months, 1 year, to ensure that they have at least something. And that all relates back to hope, for them to feel that they are not alone, that they have people like Dr. Hakan Tablian at their corner. And you said to me earlier, you're actually planning to possibly move to Armenia for a short period of time. One thing that I've learned since the war is that, we here in Los Angeles and across the U.S., we give so much to this country. Why not take what we can give here and give it to our people in Armenia? And my uncle moved there
He's living there full time now. He used to be a very successful cardiologist here, and my dad and my family and I talk all the time. It's like, when are we gonna pull this trigger? Our home is Armenia. If you haven't been there, you need to go there. You need to experience that feeling of knowing that you are in the motherland, and it's a feeling that you can't replicate in any other way than by going there and helping it. Right, absolutely. And I love what you said earlier as well. You want to go back on a medical mission as well, not just to give resources, but also to help educate the younger generation of medical professionals in Armenia and Artsakh to ensure that they are weaponized with skills so that when they are face to face with a new adversity that they know how to overcome it. And that was so inspiring. Thank you. What I'm doing my job, and each of us has something to contribute. You don't have to be a doctor, a lawyer, or whatever else to help the country or to help our motherland. All you need to do is be generous with your time. And if you have no money to give, that's okay too. Go to Armenia, teach the people something that you've learned here. If we want our country to be better, if we want Artsakh to be better, we need to raise our people as a whole. For me, it's medicine. For you, it's something else. Just go and help. And if you're in the comfort of your home and are able to give, this is the organization to give to today. Absolutely. We trust it. We support it. We're asking you to do the same thing. And we are so inspired to be better because of people like you, Dr. Haik Antalbian. Thank you so much for joining us. Again, we are asking for donations, anything that you can give to the Armenian American Medical Society, and let them do the work. They have the infrastructure in place to ensure that your money is going into the right hands and people of Artsakh are going to get the resources that they need. So please call the number below and donate what you can. There's also a QR code where you can donate electronically. We'll send it to you. Շնորհակալություն Էլինա, մենք շարունակում ենք հերոստամարաթոնը ու շարունակում ենք խոսել, պատմություններ ներկայացնել, որոնք հնարավորություն են տալիս ձեզ ավելի լավ պատկերացնելու իրավիճակը այնտեղ, մեր հայրենիքում։ Հենց հիմա ուղիղ եթերը շարունակում ենք խոսելով բժիշկ ատամնաբուժ անեսթեզիոլոգ Վահե Սարդարյանի հետ։ Շնորհակալություն, որ այստեղ եք ու շնորհակալություն նաև ձեր ծառայության համար։ Պատերազմի օրերին եղել եք Հայաստանում, անմիջական բժշկական օգնություն եք ցուցաբերել մեր տղերքին, մեր հայրենակիցներին, ովքեր մեր հայրենիքը պաշտպանում են մինչև այսօր։ Շնորհակալություն ձեզ ձեր աշխատանքի համար։ Խնդրեմ, շատ հաճելի էր։ Կռիվը որ սկսավ, որպես մեկ հատ հայ, ես ինքս ինձ զգում էի, որ պետք է մեկ գործ անեմ։ Եվ դրա պատճառով contact արի Հրայր Բասմաջյանին, որով Dr. Hrar Basmajian, he's an orthopedic surgeon, trauma surgeon. Así Hrar ինչ պիտի անենք? He goes, I have a team together already. I have a few people together, so if you want to join. I said, by all means. So դրանով մենք սկսեցինք։ Մեր թիմի ներսը կար Mr. David Smith, who high չի obviously, եւ ինքը շատ dedicated մոտեցավ այդ խնդիրին։ Նրանով անց ուզեք հրայրը իր փոքրության ընկերության ընկերներից հրավիրել, որ Dr. Michael Ducato, որ իրար հետ մեծացել էին։ So 4 of us put together a little team. Hrar and Mr. Smith had generously and had gone and basically collected all the donations that we took down together. So we packed up the suitcases. I think we took about close to $2 million worth of just instruments, orthopedic trauma instruments ourselves. Փակելած մեր ընտանիքներին համբուրեցինք եւ գնացինք. Եվ that turned out to be a tremendous help, I think, and a wonderful feeling. Որ գնացինք, օգնեցինք մեր տղերքին եւ այն ինչ որ կարող էինք մեր համար արեցինք, մեր ցերկով արեցինք իրենց համար։ Ձեր տեսածն ինչ էր այնտեղ։ Ես շատ տեսել ու լսել եմ պատմություններ, վերջերս կրկին նաև Արցախում լինելով միևնույն է այդ մեծ ոգևորությունը տեսնում ու զգում եմ, որ անկախ ամեն ինչից, բոլոր դժվարությունները մի կողմ մարդկանց ուժը, ոգին անկոտրում է մնում։ Ձեր տեսածն ինչ էր այդ ամբողջ ընթացքում, ինչպես էին հաղթահարում մեր հայրենակիցները պատերազմական այդ մեծ փորձությունը։ Մենք շատ մասը զինվորների հետ էինք ու այդ տղերք այդ քաջ հերոսները մերը ոչ մեծև ոչ բողոքում էին, ոչ բան, միակ կարիք ունեին մեր օգնությամբ։ Եվ կարծում եմ հիմա էլ դեռ նույն պատմությունն է եւ ավելի շատ, որով
այդ օգնության մեջ է որ կարող ենք մենք առաջանանք եւ բացի այդ չկա, այսինքն մենք այստեղից ինչ որ կարող ենք անենք, չէ՞։ Մենք գնացինք առաջին անգամ կռվի ժամանակ, երկրորդ անգամ գնացինք որպես շարունակենք սուրժերիներ, որ արել էինք առաջին անգամվա համար մեր տղերքին։ So շատերը կարծնեին ինչ եղավ որ գնացինք, ասենք տղերքը կարիք ունեին, ելան գնացինք։ Այո։ Շատ կարևոր կետ եք նշում, որովհետև բժշկական բոլոր տեսակի աջակցությունները, բայց հատկապես ամենակարևորը բժշկականը դեռ շարունակվում է եւ դա երկարատև անդադար մի գործընթաց է, որին դուք նվիրված եք, այսպես թե այնպես։ Միևնույն է, իսկ այս հերոստամարաթոնը հարգելի հերոստադիտողներ նպաստում է նրան, որ մեր հայրենակից բժիշկները, ամերիկահայ անվանի մասնագետները գնան հասնեն Հայաստան, աջակցություն ցուցաբերեն ձեր մեր բոլորիս մտերիմներին, մերձավորներին, ընկերներին, մեր հայրենիքներին, մեր հայրենակիցներին ու մեր արյունակիցներին, մարդկանց, ովքեր այսօր անցնում են անպատկերացնելի փորձությունների միջով։ Բժիշկ, ամենակարևոր կետերից մեկը, որը վերջին շրջանում շատ է քննարկվում, մարդասիրական օգնության հնարավոր բաշխումն է։ Մենք նախորդիվ անցնող տարիների ընթացքում տեսանք, որ որոշակի աջակցության միջոցներ մնացին այդպես էլ պահեսներում, չհասան ճիշտ հասցեատերերին։ Այս պարագայում ու այս առումով դուք ինչ աշխատանք եք տարել, ինչ եք տեսել եւ ինչպես է կազմակերպվում առհասարակ բժշկական սարքավորումների, դեղորայքի դեպի Հայաստան ու Արցախ առաքումը ու այնտեղ արդեն բաշխումը։ Այո, շատ ճիշտ եք։ Կռվի ժամանակ ցավոք սրտի շատ օգնություններ էր ելնում տարբեր թիմերից, տարբեր երկրներից եւ նրանք ցավոք սրտի մնում էին պահեսների ներսը Երևանում։ Մենք surgery ժամանակ, այսինքն ամենաբasic բաներից կարիքը մերն էր, որ as an anesthesia provider oxygen չկար, թվացինի surgery ժամանակ oxygen-ը վերջանում էր, okay։ So, բայց հիմա գիտեմ, որ այտենց չի ելնելու, որև մեր ֆանդի միջոցով կարծում եմ ամեն ինչ, որ donate-ելի պետք է հասնի ձեռքը տղերքինը եւ էսա ճանապարհն անելու։ Այլ արդեն այն ժամանակն անցել էր, որ individually մարդ կարողանար ապրանքներ վերցնել տաներ, ինստրումենտներ տաներ, surgical tray-ներ տաներ, եւ էսի կարծում եմ, որ ամենաճիշտ ձևն է donation-ի։ So եթե կարաք օգնեք, խնդրում եմ օգնեք, որով ամեն մեկ փենին կարևոր է մեզի, ձեզ եւ Արցախի մարդկանց համար։ Շնորհակալություն հարգելի հեռուստադիտողներ, զրուցակիցս ատամնաբուժ, անեսթեզիոլոգ Վահե Սարդարյանն էր, բժիշկով իսկապես ամենադժվար օրերին տեսել է այն մեծ սարսափն ու արհավիրքը, որով անցնում են մեր հերոսները, բայց դրանով հանդերձ դուք նաև շարունակում եք աշխատանքները ու ես ուզում եմ բոլորին ոգևորել ու քաջալերել, որպեսզի դուք շարունակեք ձեր նվիրատվությունները հարգելի հեռուստադիտողներ, 818 688 447 հեռախոսահամարը գործում է հենց հիմա նվիրատվություններ կատարելու համար, կամավորները պատասխանում են ձեր զանգերին, պատրաստ են նաև պատասխանել ձեզ հետաքրքրող ցանկացած հարցի։ Նախքան որևէ կարծիք կազմելը, նախքան մտածելն ու մտահոգվելը, կարող եք նաև խոսել մեր կամավորների հետ, ովքեր բոլոր հարցերի պատասխաններն ունեն։ Սա ոչ քաղաքական, անկախ հերոստամարաթոն է, որի միակ նպատակը այս պահին Արցախի մեր հայրենակիցներին բժշկական միջոցներ հասցնելն է։ Շնորհակալություն բժիշկ զրույցի համար, ես եթերը փոխանցում եմ իմ գործընկերուհի Էլինա Աբովյանին։ Էլինա։ Shakalitun Virud. And here with me we have a very nice young lady who wanted to come by to donate her time and to volunteer and to give a voice to the Armenian community, the young community, because we seldomly get to hear from them. This is Nicole Zibdeya. She is a junior at AGBU Manukyan Demirchan School in Canoga Park, and she is going to recite a poem for us. The stage is yours. Ավետիկ Իսահակյան հաղթանակի օրը Մեր սուրը փառքով դրեցինք պատյան Մեծ հաղթանակի օրն է ցնցալից Պարտվեց մահաշունչ ոսողը դաժան Երգեր են հորթում զվարթ սրտերից Հոց փողոցներում աղմուկ ու շարաճ Հոսում են մարդիկ ծափով ծիծաղով Մի մարդ սեղան է բացել տան առաջ Լցրել թասերը ոսկե փայլ գինով Եվ անցորդներին կանչում է խնդրում Եղբայրներ, որդուս կենացը խմենք Հերոս է որդիս, հաղթեց թշնամուն Ձեր որդիների կենացն էլ խմենք Խմում են խինդով ցնծում երջանիկ Եվ զարկում նորից գավաթներն իրար Նրանց մեջ մի հայր ասում է մեղմիկ
Էս էլ իմ որդուս հանգստյան համար։ Գլխարկներն իսկույն հանում են նրանք, խոր անկնածանքով լուրում են մի բա, խմում են անձայն ծոֆացի համար ու հեղում գինին սուրբ հացի վրա։ Wow, great job, Nicole. How old are you? What grade are you in? I'm 16. I'm currently in 11th grade at AGBU MDS. We are so proud of you and so proud to have a young generation of Armenian Americans like you serving as patriots for our homeland. What inspires you to get involved, to be here today? I'm a very devoted member of the Armenian community. I'm an active member of my school. I do everything I possibly can to give back to my community. Even though I'm only a quarter Armenian, my parents have done everything to put me into the Armenian community and make me a proud Armenian. So anything I can do, I'm always there and doing it. We are so honored to have you as part of our community. A quarter Armenian, but I would say the best part of you is an Armenian. Good job. We are so proud. I am so proud to see young people like you being involved in our community and wanting to give back. Now, this poem that you read, so beautiful. What do the words mean to you? It means that even though we are victorious and we do have a lot of people coming back alive, we have a lot of those fallen Armenian soldiers, those families who are in mourning because their sons and their families are giving everything to our Armenian community for us to survive, for us to keep winning. And you know what? Even though we are suffering and we are losing our lands, there is a strong part of us, the united Armenian community, that is winning and that is coming back stronger each time, because each time we lose a soldier, we are more united as people. We are trying to give back to those families. Right. Ladies and gentlemen, I hope that a young person like Nicole inspires you to give, because if we don't do our part to ensure that our homeland is thriving and in this case surviving, this young generation, they can't do what they do, which is to be the torchbearers for our cause, to carry the conversation forward, and to go into the future generation when the grandmas and grandpas at home watching right now are no longer around, but Nicole will be around, and so are her children, and so on. And you giving today is part of this mission. It's a grand scheme, it's a grand endeavor, and we have to all play our part to do what we can. So check out the number on your screen. Please call, give what you can. Give for Nicole, because of young people like Nicole who are dedicating their time to be a part of this. Thank you so much, Nicole. It really was great to have you here and great to meet you. We'll send it off to our next video. The grit of the soil, the heat of the sun, the shadow of the mountain. A drive that began over 6,200 years ago. Nurtured by hard work and real passion. Born of this earth, made by these hands, infused with the spirit of these people. Armenia's wine got us. Շարունակում ենք թողարկումը, հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ եթերում շարունակվում է Ամերիկայի բժշկական միության հեռուստամարաթոնը 818-688-4477 հեռախոսահամարը գործում է ձեր շռայլ նվիրատվությունների համար։ Այս պահին ես ներկայացնեմ իմ զրուցակիցներին, ովքեր հիմա կողքիս են, Ինտերվենցիոն սրտաբան բժիշկ Սարգիս Քիրամիջյանին ներկայացնեմ ձեզ եւ վիրաբույժ Արմեն Աբուլյանին։ Նրանք երկուսը մինչեւ այսօր շարունակում են սերտ կապեր ունենալ մեր հայրենիքի Հայաստանի ու Արցախի հետ, նաեւ պատերազմի օրերին են եղել Հայաստանում։ Վիրաբույժ Արմեն Աբուլյանից սկսենք զրույցը, դուք վերջին 2 տարում մնում եք, ապրում եք Հայաստանում, օգնում եք մեր հայրենակիցներին, պատերազմից հետո չեք դադարել ձեր աշխատանքը ու ամեն օր տեսնում եք այն, ինչ մենք այսօր այս ամբողջ հեռուստամարաթոնի ընթացքում ներկայացրել ենք։ Ականատեսի վկայությամբ, ականատեսի աչքերով, ինչ իրավիճակ է հիմա Հայաստանում եւ ինչպես են մեր հայրենակիցները կարողանում հաղթահարել այս օրերի դժվարությունները։ Շնորհակալ եմ հարցից, շնորհակալ եմ առիթի, որ տվել եք այսօր ելույթ ունենաք։ Այո, դժբախտաբար հիմա մեր իրավիճակը ծանր է, բայց
Մենք աշխատում ենք այն նպատակին ծառայելու, որ քանի որ Արցախցին մնա Արցախում եւ ինքը ապրի իր հայրենի հողի վրա եւ չենթարկվի Ալիև ռեժիմի հայաթափման ծրագրին, մեր պայքարը շարունակվում է։ Եվ ունեցել ենք անցյալ 2 տարվա ընթացքին բազմաթիվ հիվանդներ, որ եկել են Արցախից, թեկուզ այս անցյալ 148 օրվա ընթացքին էլ, որ փակել էին ճանապարհները, անօրինական բլոքեյդի միջոցով էլ, Կարմիր խաչի միջոցով եկել են հիվանդները, ստացել են բուժումներ եւ վերադարձել։ Եվ կարող եմ ուղղակի օրինակներ տամ, օրինակ առաջին, եւ ինչպես մենք կարող ենք օգտակար լինենք այս դեպքերում։ Օրինակ առաջին հիվանդ կա, որ օրինակ ամիսը 1 պիտի դեղորյակ ընդունի, սրսկվի։ Այդ դեղորյակը բլոքեյդի պատճառով էլ չի հասնում Ստեփանակերտ։ Մեր կազմակերպությունը հիմա այդ կարողությունը ունի, որ այդ դեղորյակը հասցնի Ստեփանակերտ։ Ուղղակի այս միջոցները դրամահավաքի պատճառով ու միջոցներով կարելի է այդ դեղորյակը հասցնենք այդ Ստեփանակերտի հիվանդին, որ ինքը կարողանա այնտեղ մնա Ստեփանակերտում աշխատի եւ ապրի։ Երկրորդ օրինակ, ընտանիքներ կան, մարդիկ կան, որ օրինակ իր երեխի համար դեղ է առնում ամենամսական։ Այդ մարդը հիմա չի կարողանում աշխատել բլոքեյդի պատճառով։ Տարբերակները իր համար որն են, կամ երեխեքին վերցնի բերի Հայաստան, կամ մի կերպով մնա Ստեփանակերտում։ Եվս կրկին մեր դեղորյակը, որ ուղարկենք իրանց համար եւ ապահովենք այդ դեղորյակը այդ ընտանիքի համար, այդ երեխի համար, այդ հայրը կարիքը չի զգա, որ թողնի իր հայրական տունը ու Ղարաբաղից դուրս գա։ Մենք ամեն ինչը պիտի անենք, որ հայը մնա Արցախում, ապրի իր հայրենի հողի վրա։ Մենք շրջափակման առաջին ամիսը, երբ որ արդեն փորձում էին վերլուծել, թե ինչի կարիք է լինելու, առաջնայինը ասում էին շատ շուտով սպառվելու են դեղամիջոցները, առաջին անհրաժեշտության պարագաները, ձեր կարծիքով ու ձեր ունեցած տեղեկություններով արդեն 5 ամիս անց ինչ կարիք կա Արցախում հենց հիմա եւ ինչն է պակասել կոնկրետ անուններով կարող եք ասել ցավազրկողներ կան թե ոչ, առաջին անհրաժեշտության միջամտական պարագաները բավարարելու են թե ոչ, մենք չգիտենք ինչ է լինելու հաջորդ շաբաթ, մենք չգիտենք առաջիկան։ Նայեք, հիվանդանոց վարելը, իհարկե այս թեման լուրջ քննարկման թեմա է եւ մասնագետները պիտի զբաղվեն ու Ստեփանակերտից էլ ներմուծում պիտի լինի, բայց հիվանդանոց կառավարելը միայն շենքը չէ կամ միայն հիվանդների լինելը չի, այնտեղ բազմաթիվ դեղորյակներ կան, որ ժամկետ է անցնում, այս ամեն ինչը խնդիրներ են, որ այնտեղ ժողովուրդը հիմա կանգնած են առջևին։ Իհարկե Կարմիր խաչի միջոցով մինչև մի չափ թույլտվություն կա, որ երթևեկություն լինի սահմանը, բայց այսպիսով պահելը անհնարին է եւ մենք հույս ունենք, որ երկխոսության պատճառով կարողանա ավելի լավ իրավիճակում գտնվենք։ Շնորհակալություն, խոսքը փոխանցենք նաև սրտաբան Սարգիս Կիրամիջյանին։ Բժիշկ, այս տարիների ընթացքում դուք տեսել եք առողջապահական համակարգի զարգացումները, փոփոխությունները, նաև տեսել եք պատերազմի ազդեցությունը ամբողջ համակարգի վրա։ Ձեր կարծիքով ինչ իրավիճակ է հիմա Հայաստանում եւ երբ եք նախատեսում ձեր հաջորդ այցը։ Շնորհակալություն, որ հրավիրել եք։ Ահագին փոփոխություններ տեսել ենք Արցախում եւ Հայաստանում 2017-18 թվականից հետո ահագին աշխատել ենք մեր գոլեգաների հետ Արցախում Ստեփանակերտի պետական հիվանդանոցում եւ ամեն տարի տեսնում ենք, որ կիրառում էին իրանք նոր գործերը, նոր մեթոդները, նոր տեխնիկաները եւ օգտագործում ենք, որ ամեն տարի հետ էինք գնում, տեսնում ենք փոփոխությունները եւ իրանք զարգացման փոփոխությունը։ Այսինքն մենք ուսուսի այդպես մոտավորապես 7-8 օրով էինք գնում եւ Adventist Health-ի հետ եւ Armenia Fund-ի հետ էինք գնում կազմակերպված, բայց այդպես 7-8 օր ուսուսի թեթևի աշխատում էինք եւ իմ կարծելով իմ տեսածից եւ տեսակետից փաստորեն դուրս էր գալիս, որ այդ ամենաճիշտ ձևն է աշխատանքի։ Ոնց որ դոկտոր Աբուլյանն նույն ձևով աշխատում Հայաստանում ուսուսի թեթևի աշխատել իրանք մեզից են սովորում, մենք իրանց ցույց ենք տալիս աշխատանքի ձևը, իրանց ցույց ենք տալիս նոր տեխնիկաներ, նոր բուժման մեթոդներ, նոր տեխնոլոգիաներ եւ ինչու՞ չէ նաեւ կուլտուրան ենք ավելի զարգացնում։ Ոչ թե միայն բժշկության մեջ կուլտուրա, այլ ընդհանուր կուլտուրան, մարդկային եւ պրոֆեսիոնալ կուլտուրան։ Շատ կարեւոր է իրար հետ փոխնեպոխ իրար հետ աշխատելը, որ
իրար հետ առաջ գնանք որպես ազգ, ոչ միայն Հայաստանում, այստեղ էլ։ Այդ կապը շատ մեծ է ու զարգացել է տարիների ընթացքում եւ ահագին ընկերներ ունենք, բժիշկներ ունենք եւ ամեն տարի վերադառնում ենք վերջի տարվա ընթացքում 2022 թվականին պրոգրամ սկսեցինք օրինակի համար Մխիթար Հերացի հիվանդանոցում, որտեղ երակով կլապան, այսինքն փական, սրտի փական ենք փոխում արդեն այնտեղ եւ մեծ կամպանիաներ Ամերիկայից երաշխավորեցին նույնն էլ ադվենտիստ հիվանդանոցները եւ ահագին առաջադիմություն ա լինում այնտեղ, զարգանում են բժիշկները, իրանց կարողությունը, իրանց տեխնիկան, տեխնոլոգիան, բայց ելի ահագին փոփոխությունների կարիք կա, աշխատանքի կարիք կա, ոչ միայն Արցախում, Հայաստանում, մարզերում օրինակի համար շատ հետ են primary care-ը, առաջի ասենք օգնությունը բժիշկների առաջի օգնությունը հիվանդներին ահագին հետամնացա։ Հիվանդները չունեն տեղ գնալու, բուժվելու, վետերանները մեր, ահագին գործ ա արվել վետերանների համար, բոլոր շատ կազմակերպություններ։ Եվ հիմա օրինակի համար դոկտոր Աբուլյանն էլ ասեց, վետերանները օրինակի համար չեն ստանում 2-ից ավել ֆինանսավորում չեն ստանում պետությունից, ասենք 2 անգամ գնում են վերջանում է այդ իրանց այդ կարիքը, այդ նախատեսված 2 անգամվա Այս բուժումը։ համատեքստում ուզում եմ անդրադառնանք նաև նմանատիպ հեռուստամարաթոնների ու դրամահավաքների կարևորությանը, որովհետև հենց այս տարբերակով ենք միայն կարողանում մեր հայրենակիցներին աջակցություն ցուցաբերել, սա էլ եթե կարող եք մանրամասնել։ Շատ կարևոր է, որ օգնենք, ինչով կարող ենք։ Հիմա մենք որպես մասնագետներ մենք կարող ենք օգտակար լինել այնտեղ լինելով։ Ստեղից դժվար է օգտակար լինելը։ Այնտեղ լինելով իրանց հետ աշխատելով ուսուսի թեթևի։ Միակ ձևն է իմ կարծիքով միայն միջոցը, որ մեր հայրենիքին բարձրացնենք, զարգացնենք։ Քանի որ ստեղից գումար ուղարկելով ճիշտ է, շատ կարևոր է դեղորայքի համար, կարևոր բուժումների համար, primary aid-երի համար, շատ կարևոր է որ այնտեղ լինեն դեղ ու ժամանակակից տեղեր, որտեղ այնտեղ մնում են հնանում են, ասենք պատերազմի ժամանակ որ գնացինք, տեսանք առողջապահության մինիստրության մեծ գործարանը, այսինքն կարելի ասել 100 անգամ մեծ է սենյակից եւ դեղեր կային շատ դեղեր, հազարներով, այսինքն կարող 100 մետր մի կողմ, 100 մետր մյուս կողմ, որ ժամկետը վերջացել էր։ Այսինքն այնքան էին օգտագործել, այնքան էր ուղարկվել, ուզում ասեմ նպատակի ինչ է, հա նորացման process-ն է։ Ֆինանս պետք է, միշտ պետք է գալու Արցախում հիմա շատ է պետք գալու եւ համել պետք է իսկ խրախուսեմ մեր հայրենակիցներին, որ մտածեն այնտեղ գնալու համար։ Եթե մասնագետ են, շատ մեծ կարիք կա մասնագետների։ Հիմա պատկերացրեք Հայաստանում բոլոր բնակավարներում մասնագիտության կարիքը կա։ Ոչ միայն բժշկության մեջ, իրավաբանության մեջ, դիպլոմասի մեջ, ինժեներության մեջ, բոլոր բնակավարները, որ ընտրեք, կարիքը կա զարգացման։ Այսինքն, եթե սպյուրքը պիտի փրկի մեր հայրենիքը, որ շատ կարևոր է սպյուրքի ներդրումը, բոլոր մասնագետները գնան օգնեն։ Հիմա անդրադառնանք Արցախում։ Արցախում մենք շատ մոտիկ ընկերներ ունենք։ Ես իմ կարծելով Արցախը երկար տարիներ, հազարավոր տարիներ դիմադրել են վերջի սովետի շրջանում, սովետից առաջ հետո դիմադրել են եւ կայուն են, կմնան այնտեղ։ Մեր գործի ինչ է որպես սպյուրք, հայրենակիցներ, հայրենասերներ օգնենք իրանց, որ մնան այնտեղ, իրանց տանը, իրանց հողի վրա, իրանց հայրենիքում։ Հիմա Ադրբեջանը ինչ է անում Ալիևը, գիտեք attrition-ի նպատակն է սա, այսինքն ճնշեն ժողովրդին ճնշեն, մինչև ժողովուրդը դուրս գա ինքն իրանով։ Եթե ժողովրդին վնաս չտան, այսինքն սպանության վնաս, հայ ազգը կմնա այնտեղ պարզա, կմնա։ Մենք մեր գործը օգնելն է իրանց, մասնագիտական օգնություն, դեղորայքով, ֆինանսով, իմ կարծիքով ամեն մեկս յուրաքանչյուր հայ կարող ենք օգտակար լինել, այո։ Շնորհակալություն բժիշկ, ես ուզում եմ վերջում նաև ամփոփիչ խոսքի հնարավորություն եւս ձեզ տամ։ Մենք կարևոր առանցքներից ենք հիմա խոսում, հարգելի հեռուստադիտողներ, օգնության բոլոր տարբերակներն ընդունելի են, այս պահին բժիշկներն են ձեզ դիմում դրամահավաք կազմակերպելով, որպեսզի իրենց աշխատանքը հայրենիքում արդեն կարողանան նաև ճիշտ կազմակերպել ու պատրաստ լինել հնարավոր բոլոր զարգացումներին։ Բժիշկ, խնդրում եմ վերջում ամփոփիչ խոսքով դիմեք նաև հեռուստադիտողներին։ Նայեք, 3 տարի է անցել պատերազմից եւ նույնիսկ եթե մի քիչ ուշադիր նայենք 1915 թվականի ցեղասպանությունից հետո մինչեւ մեր առաջին հանրապետության կերտումից էլ 3 տարի էր։ Հիմա մենք կանգնած ենք այդ լուրջ վճռական պահի մեջ, որ կարողանանք արցախցին էլ մայիս 28 ունենա, ինչպես մենք ունեցանք 1918 թվականին։ Շնորհակալություն։
Դուք եւս համեցեք։ Շնորհակալություն։ Մի փոքրիկ պատմություն կարելի է ասել մտերիմ ընկերներ ունենք մեր ինտերվենցիոն գոլեգաները Ստեփանակերտի Հիվանդանոցում Վարդան Լալայանը եւ Գևորգ Ամիրջանյանը իրար հետ ենք աշխատել տարիներ շարունակ։ Օրինակ բերեմ Վարդան Լալայանի հայրը եւ հոպարը եւ քերին մահացել են առաջի պատահարի ժամանակ։ Եվ միշտ խոսակցություն էր լինում, ասենք հայրը ոնց են ապրում աշխարհով մեկ, ոնց կարելի է օգնել։ Եվ միշտ ամեն անգամ ես լսել եմ, որ իր հողը սա է, ստեղ պետք է մնա, ստեղ պետք է իրանք մնան ընտանիքով։ Իրանց պապը, հայրը, հոպարը, բոլորը ստեղ են կյանքը տվել են երկիրը պահելու համար։ Իրանք ուրիշ ճար չունեն, ուրիշ միջոց չունեն։ Շատ մարդիկ սենց են մտածում։ Ուրիշ ճար չունեն, միջոց չունեն, իրանք իրանց հողի վրա պիտի մնան։ Մեր գործը օգնելն է իրանց, օգնելը որ մնան հողի վրա։ Եվ հետարքիր բան այն էր, որ այդքան տարիների ընթացքում շփվում ենք, իրանք գիտեք, իրանց շատ բան պետք չի ասենք, շատ նյութական ուշման պետք չի։ Իրանց պետք է որ իրանք զգան, որ իրանց հայրենակիցները մյուս հայերը աշխարհով մեկ իրանց մասին մտածում են։ Այդ մի, ասենք, չնչին չի պարզա, մեծ բան է, բայց երաշխավորում ենք մենք, իրանց հետ ենք, մտովի, թե նյութապես, թե ամեն ինչով, իրանց համար դա մեծ էներգիա է, որ աշխարհի բոլոր հայերը իրանց մասին են մտածում, ու իրանք կմնան իրանց հողում։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, շատ կարևոր միտք այստեղ հնչեց, շատ դիպուկ օրինակով։ Արցախը ամեն կողմից լսում ենք, պիտի մնա հայկական, բայց որպեսզի հայկական Արցախում հայեր ապրեն, մենք պիտի յուրաքանչյուրս մեր հնարավորությունների շրջանակում կազմակերպենք աջակցությունը։ Խոսքը փոխանցում եմ իմ գործընկերուհուն Էլինա։ Thank you, Vidurit. And I have with me Dr. Armand Gotikyan and also Dr. Alan Alaverjan. Thank you both of you for joining us for the last few moments of this telethon. This is the Lifeline of Hope telethon. We've been tirelessly over the last few hours raising resources and funds to benefit the people of Artsakh. Both of you have a connection to Artsakh. Please tell us more about it. Well, thank you for having us here today. Back in 2000, the AMS had organized a group of Armenian doctors to go to Armenia. First time we all went to Armenia, a very exciting trip. About 30 of us had gone, and we saw what was missing in Armenia. Not only in the hospitals in Armenia were missing things, but we thought, what's missing in Artsakh? That was another issue. So 2003, we go back again. We go visit Artsakh. My father and I had a wonderful trip to Artsakh. We wound 6 hours of a windy driving road, the windiest road I've ever seen in my life. Most beautiful scenery you could imagine. We get to Artsakh, the most kind people, the most beautiful scenery, the most beautiful land, but they're missing so much. My father was inspired. He was actually the president of the AMS at right afterwards, and he actually went back to Artsakh and supplied a lot of cervical cancer screening for women's health there because it was one thing that was missing. It's a basic health need. So back then, even 10, 15 years ago, there was basic health needs missing, and now with the blockades and so going on, it's just tragic what's happening to our people. These are our people. These are people with our DNA. We have to take care of them, and unfortunately what's happening to them we need to really address and respond, and this is how we're all responding. Please be generous, please, with your donations, please help our people. So are their basic health cares not being met then, they're starting to be met now, and then all of a sudden we have this tragedies happening, they're not being met. So please help, please, we need to really help our people and really get them where they need to be. Absolutely. I remember doing stories during the 44-day Artsakh war, and unfortunately not much has changed. If anything, the situation is worse because not only have we lost so many countless lives, young soldiers, we have lost hope, we have lost churches, we have lost lands, and at this point we stand to lose so much more, and that is the health and the dignity of the people that live in Artsakh that need our help. Dr. Gotikyan, speak to your experience. What do you think people need right now? Basically, we need the most basic essentials, and that's what we're trying to do here in this telethon here, is to raise awareness, obviously, for some that don't know, but I'm sure it's obvious. For the last 5 months, there's been this blockade. So we're trying to get the basic essentials, the medications to this region that has been underserved the last 5 months. So having been to Armenia many times, at least on 6 different mission trips. My first one being in April of 2005 to Yerevan, Noyamberian, and actually Stepanakert many times. It's unbelievable what kind of people we have, and we just need to get the basic essentials to them. So please help us, even if it's a small donation, do your part. Thank you.
Thank you so much for your insight. And, you know, it really is a dire situation right now because I asked the people at home, just think about this. Let this be the last thought that you go to bed with tonight. Imagine being trapped in your home without anything coming in and without you having the access to the outside world. That's the reality right now for 120,000 people in Artsakh. They have no access. That's a simple thing that we take for granted. It's not even something we think about because it's not a possibility for us. So please think about them. Think about what you can give, even if it's $5, $5,000, we welcome it. We thank all of our doctors for joining us throughout the duration of this program, giving their insight and also giving their reassurance that the Armenian American Medical Society is an organization that you can trust your funds with. I'd like to send it now to Vudurid to help us close this program. Շնորհակալություն մեր բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր շարունակում են հետևել այս աշխատանքին, Էլինա հրավիրում եմ քեզ եւս ինձ մոտ այսօրվա ընթացքում ոչ միայն փայլեցիր, այլ նաեւ հրաշալի աշխատանք կատարեցիր ներկայացնելով պատմությունները։ Ես նկատել եմ մենք վերջին շրջանում որքան միասին աշխատում ենք, ցավոք դա համահայկական մեծ ողբերգության մասին է եւ ցավոք մենք դրամահավաքների ու հեռուստամարաթոնների շրջանակում ենք հանդիպում, բայց նաեւ ուրախանալի մի հանգամանք կա։ Մենք միասնականության մասին ենք շատ խոսում ու մեծ ողջավորությամբ փաստում ենք, որ մեր հայրենակիցները աշխարհի որ անկյունում էլ լինի, կարողանում են համահայկական կարևորության դեպքերի ու իրադարձությունների ժամանակ համախմբվել եւ օգնել մեր հայրենակիցներին թե մարդկային եւ թե նյութական ռեսուրսներով։ Շնորհակալություն նաեւ քեզ։ Ձեզ շնորհակալություն, շատ հույսով եմ, որ մեր մյուս հանդիպումը կլինի լավ թեմայի հաշվով եւ ուրախ on a good occasion. So thank you, ladies and gentlemen, for donating your time to us the last 4 hours, for hearing our plea, for giving your funds, for giving your time. We hope that you will continue to give because this situation is not going to be over today. We have a long road ahead. Մենք հիմա էկրանին տեսնում ենք թիվը $190,170 է հավաքվել, շնորհակալություն բոլորիդ մեծ ու փոքր, ամենաչնչին ու նույնիսկ ամենամեծ նվիրատվության համար, երևի այստեղ նաև ներկայացնենք, հիմա ուզում ենք հրավիրել նաև Ամերիկահայ բժշկական միության խորհրդի անդամներին, ներկայացուցիչներին համեցեք տաղավար միասին, որպեսզի ամփոփենք այսօրվա հեռուստամարաթոնը։ Վերջին խոսքը միգուցե ձեզ հանձնենք։ Ինձ։ Շատ ուրախ եմ։ Well, ամեն ինչը արդեն ասվեց, ինձ թվում է, որ ոչ մի բարդություն չկա սրա մեջ, կարծում եմ, որ բոլորիդ համար էլ պետք է շատ հեշտ եւ ավելի հեշտ լինի, ոչ միայն ինքներդ մասնակցեք եւ նվիրատվությունը տաք, նաեւ խոսեք ձեր ազգականների, բարեկամների, մյուսների հետ միասին եւ նրանց հորդորեք եւ նրանց ասեք, որ պետք է որ անպայման մասնակից լինեն։ Երկու բանի համար ամեն տվյալները տրվեցին, ամեն փաստերը տրվեցին։ Գիտենք, որ նպատակը շատ բարի է եւ տեղին է, նպատակը շատ կարևոր է, նպատակը տեղին է հասնելու ամենակարևորը։ Բոլոր թերահավատությունները, բոլոր անվստահությունները մի կողմը դրած, մենք բոլորս այսօր մասնակցելով միակ մի բանի եք, ամեն մեկս, դուք, ես, մյուսներս, ամեն մեկս հաստատում ենք մի բան։ Մեր նվիրատվությունը միասնության, միասին լինելու մենք որպես ազգ, լինելու որպես պետություն, լինելու որպես բան, մնալու, գոյատևելու, շարունակվելու։ Շատ պարզ է եւ շատ հանգիստ է։ Դուք հրավիրվում եք մեզ հետ միասին լինել մասնիկը շատ մեծ եւ կարեւոր նպատակի համար եւ տեսնելով թե ինչ եք թողնելու ձեզանից հետո legacy, ոնց ենք ասում legacy-ին հայերենով, ժառանգությունը, մեր գոյությունը, ամենամեծ բանը չի կարող լինել։ Պատկերացրեք, որ մի քանի տարի հետո Երբ որ ամեն ինչ արդեն լավ կլինի եւ ամեն ինչը տեղում կլինի եւ դուք կասեք որ դուք մասնակից եք եղել ամեն մեկը ձեր ձևով ձեր լուման եք դրել ինչպես եք դուք զգալու ձեր երեխաների առաջ ձեր ընտանիքի առաջ ձեր հոգու առաջ ձեր Աստծո առաջ կամ որևէ մեկի առաջ ուրախ եմ շնորհակալ եմ շատ մեծ գործ արվեց ձեզ բոլորից քեր բոլորի կողմից շատ շնորհակալ ենք բոլոր նրանց որ հավատացին վստահեցին եւ ունեն այդ հույսը միակ բանը որ ուզում եմ վերջի խոսք ասեմ իմ ազգի
ազգին, իմ ժողովրդին, իմ մարդկանց։ Հավատքով եմ, հույսով եմ, վստահ եմ եւ գիտեմ, որ մենք դուրս ենք գալու այս բոլոր վիճակներից եւ ինչպես Էլենան ասաց, նորից կհավաքվենք, բայց շատ ավելի տարբեր տեսակի նպատակների համար, կառուցելու նպատակների համար, ավելի բարձունքների գնալու նպատակների համար։ Բոլորին ցանկանում եմ այդ նույնը, այդ մոտեցում ունենալ ձեր մեջ, ձեր ընտանիքների մեջ եւ ձեզ համար։ Շատ շնորհակալություն բոլորիդ, շարունակեք տալ, շարունակեք մասնակցել։ Շատ մերսի։ Շնորհակալություն նաև ձեզ այս խոսքերի համար, շնորհակալություն Ամերիկահայ բժշկական միության բոլոր ներկայացուցիչներին իրենց կատարած աշխատանքի համար եւ շնորհակալություն բոլոր այն բժիշկներին, ովքեր չեն անտեսել մեր հայրենակիցներին, իրենց կյանքը, ընտանիքը, կարիերան այստեղ թողած, գնացել են Հայաստան ու պարբերաբար ամուր են պահում իրենց կապը մեր հայրենիքի հետ, որպեսզի այդպիսով նաև մեր հայրենակիցներին հրատապ օգնություն տրամադրեն, որի կարիքը մենք ունենք հիմա եւ շարունակելու ենք ունենալ։ Շնորհակալություն Elina, վերջում ամփոփումը քեզ։ Keshnarakalitsun, thank you everyone at home for watching, for giving your time to us over the last 4 hours. We hope your attention will stay with us in the days and months ahead. You know the website, Armenian American Medical Society. You can log on at any time and find out ways you can help. Thank you for joining us.